Բարի երեկո հարգելի հեռուստադիտողներ։ Հանրային հեռուստաընկերությունը դարձյալ աշխատում է ձեզ համար Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրից։ Ուղիղ եթերում արտահերթ խորհրդարանական ընտրություններին մասնակցող քաղաքական ուժերի առաջնորդների վերջին բանավեճն է։ Այս ձևաչափով հաղորդումներն առաջին ալիքի կողմից ձեզ են մատուցվում որպես հանրային ծառայություն։ Բանավեճերը կօգնեն ընտրողներին ճիշտ որոշում կայացնել քվեարկության օրը հունիսի 20-ին։ Բարի եկո սիրելի հեռուստադիտողներ, ես Պետրոս Ղազարյանն եմ եւ իմ գործընկեր Լիլիթ Գասպարյանը եւ ես Քաուզար Շեֆի այս օրերին հանրային բանավեճերի մոդերատորներն ենք, շնորհակալություն ենք հայտնում բոլոր այն քաղաքական ուժերին, որոնք ընդունեցին մեր հրավերը եւ այսօր պիտի ներկայացնեն Հայաստանի ապագայի մասին իրենց քաղաքական ուժի տեսլականն ու ծրագրերը։ Բանաձևի ձևաչափը ներառում է թեկնածուների բացման եւ եզրափակիչ հայտարարությունները, մոդերատորների կողմից հարցեր բոլոր թեկնածուներին, ինչպես նաեւ միմյանց հարց ուղղելու հնարավորություն եւ ընդհանուր քննարկումներ։ Ժամանակապահները կհետևեն, որպիսի բանավեճի ընթացքին ապահովեն հավասար պայմաններ բոլոր մասնակիցների համար, հայտարարությունների համար նրանք ունենան եւս հավասարաչափ ժամանակ, եւ մեր բանավեճը վարողների դերն է ապահովել, որպիսի այդ կանոնները պահվեն։ Ինչպես գիտեք, գրանցված ուժերը 25-ն են եւ առաջին ալիքը նրանց երկու փուլով է հրավիրում բանավեճի ընտրություններին մասնակցող քաղաքական ուժերի առաջին համարները հրավիրել են տաղավար ըստ արդարադատության նախարարությունում գրանցված ամսաթվի։ Երկրորդ խմբում առավել վաղ գրանցված կուսակցություններն են։ Թեկնածուները նաև ստորագրել են բանավեճի կանոնները հարգելու խոստում եւ հայտնել իրենց պատրաստակամությունը ունենալ հարգալից վերաբերմունք միմյանց, մոդերատորների եւ ժամանակացույցին հետեւող մեր գործընկերների նկատմամբ։ Այսօր հրավիրված կուսակցություններից եւ կուսակցությունների դաշինքներից 5-ը որոշել են չօգտվել հանրայինի ընձեռած հնարավորությունից։ Չեն ներկայացել հետեւյալ քաղաքական ուժերը՝ Հայաստան դաշինք, Հայազգային կոնգրես կուսակցություն, Ազատ հայրենիք դաշինք, Պատիվ ունեմ դաշինք, Բարգավաճ Հայաստան կուսակցություն։ Սկսենք ներկայացնել մեր հյուրերին, այս անգամ եւս նրանք իրենց տեղերը զբաղեցրել են վիճակահանության արդյունքներում։ Առաջին համարի ներքո Արամ Սարգսյան, Հանրապետություն կուսակցություն, բարի երեկո, շնորհակալություն ես միանալու համար։ Լուսավոր Հայաստան կուսակցություն, Էդմոն Մարուկյան, բարի երեկո, շնորհակալություն հավելելու համար, պարոն Մարուկյան։ Հրանտ Բագրատյան, Ազատություն կուսակցություն, շնորհակալություն ես միանալու համար։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն, Նիկոլ Փաշինյան, բարի երեկո, շնորհակալություն հավելելու համար, պարոն Փաշինյան։ Արամ Սարգսյան, Հայաստանի դեմոկրատական կուսակցություն, բարի երեկո, շնորհակալություն ես ձեզ համար։ Հայոց հայրենիք կուսակցություն, Արտակ Գալստյան, բարի երեկո, շնորհակալություն հավելելու համար։ Եւ Կարին Տոնոյան, 5165 ազգային պահպանողական շարժում կուսակցություն, բարի երեկո, շնորհակալություն ես ձեզ համար, Տիկինտոնյան։ Հիմա մենք բացման խոսք ունենան մեր թեկնածուները, 1 րոպե յուրաքանչյուրը կներկայացնի իր ծրագրերը, իր մտածումները։ Եվ սկսենք, խնդրեմ պարոն Սարգսյան, դուք ունեք 1 րոպե ժամանակ։ Բարև ձեզ, ես Արամ Սարգսյանն եմ, ներկայացնում եմ Հանրապետություն կուսակցությունը։ Մենք համարում ենք, որ մեր երկիրը կանգնած է երկընտրանքի առաջ։ Մենք տեսնում ենք խնդրի լուծման երկու տարբերակ։ Առաջին, մնում ենք ռուս-թուրքական պայմանավորվածությունների շրջանակներում երյակ կամ քարյակի ստորագրության տակ, եւ այս դեպքում մեր կարծիքով կորցնում ենք թե Արցախը, թե Սյունիքը։ Երկրորդ տարբերակ, նախաձեռնում ենք լրացուցիչ անվտանգության մեխանիզմներ, դիմում ենք ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, Եվրոխորհուրդ, Եվրոմիություն, եւ մենք համոզված ենք, որ այս տարբերակի կիրառման դեպքում կարճ ժամանակ հետո, 2-3 տարի հետո Ադրբեջանի իշխանությունները կգրեն իրենց պատերազմ թե խաղաղություն հոդվածը, լրջանալու պահը, եւ ստիպված կլինեն ընտրություն կատարել վատի եւ շատ վատի մեջ։ Եթե ադրբեջանցի ժողովրդին դահաջողել է, դա կհաջողի նաեւ մեզ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Էդմոն Մարուկյան, Լուսավոր Հայաստան կուսակցություն, համեցեք պարոն։ Շնորհակալ եմ, բարի երեկո բոլորին։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետությունը գտնվում է շատ ցաներ ճգնաժամի մեջ։ Այդ ճգնաժամը առաջացել է պատերազմից հետո, պատերազմի հետևանքներով։ Այն քաղաքական է, այն տնտեսական է, այն սոցիալական է, այն հումանիտար ճգնաժամ է, արտաքին դիվանագիտական ճակատնստեղության ամբողջության քանդված է, եւ Հայաստանի մարտահրավերները այսօր շատ ավելի մեծ են, քան մեր հնարավորություններն են, քան մեր պետական բյուջեն է, քան մեր պետության ռեսուրսներն են։ Լուսավոր Հայաստան կուսակցությունն այս ընտրություններում մասնակցում է 1 օրակարգով։ Այդ օրակարգը բոլոր քաղաքական ուժերի համախմբման օրակարգն է։ Հայաստանի Հանրապետության մարտահրավերներին մենք կարող ենք դիմակայել եւ այդ խնդիրները լուծել միայն միասնական, բոլորի ջանքերով։ Լուսավոր Հայաստան կուսակցությունը տեսնում է ազգային միասնության եւ ազգային համաձայնության կառավարության ստեղծման ճանապարհով Հայաստանի առջև
ծառացած մարտարավերների հաղթարում։ Այլ տարբերակները, մյուս բոլոր տարբերակները մեզ տանելու են դեպի ցնցումներ եւ քաղաքացիական բախումներ։ Հուսահարաստան կուսակցությունն առաջարկում է մնալ Հայաստանում եւ լինել միասնական ու համերար։ Շնորհակալություն, ազատություն, կուսակցություն, Հրանտ Բագրատյան, խնդրեմ, պարոն Բագրատյան։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Մեր անվտանգության կրեդոն հետեւյալն է, որ անվտանգության հարցերում այս պահին, այս ժամանակաշրջանում, այլ հարցեր 20 տարի առաջ, մենք ունենք ընտրություն, կամ Ռուսաստան, կամ Թուրքիա։ Արևմուտք կոչվածը դա Թուրքիան է այսօր, անվտանգության առումով։ Տնտեսության առումով մենք չենք սիրում խոսակցություններ։ Ներդրումներ կբերենք եւ լավ, մենք ասում ենք ոնց կբերենք։ Այս երկրի տնտեսությունը այս պահին աշխատուժի էքսպերտն է, ակնկալելով, որ նրանք տրանսֆերներ կուղարկեն երկիր։ Մենք ասում ենք տնտեսության ներդրումային մոդել 4 հիմնարցով։ Առաջինը, ինչ տրանսֆեր կա, պետք է ստերիլիզացվի, եւ ստեղծի սուվերեն հայկական ֆոնդ երաշխիքներով բոլոր ներդրողներին, այդ Հայաստան հիմնադրամ բան դրանք խաղեր են, դրանք նվիրատվություններ են։ Երկրորդը, հարկային քաղաքականությունը կփոխվի, վերջապես պետք է ազատվել ավելացված արժեքի հարկից, կգասենք շրջանառության հարկի, որը կդիվերսիֆիկացենք ըստ ճյուղերի։ Երրորդը, մասնագիտացված բանկային համակարգ, եւ վերջապես բացել ֆոնդային բորսան եւ բոլոր այս խոշոր մոնոպոլիստական օլիգարխիկ կառույցները դարձնել բաց պաշտոնական ընկերություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Նիկոլ Փաշինյան, քաղաքացիական պայմանագիր կուսակցություն համեցեք, պարոն։ Շնորհակալություն, սիրելի ժողովուրդ, մենք ավարտեցինք մեր մարզային հանդիպումները եւ այսօր հարավակ անցկացրինք Երևանի Հանրապետության հրապարակում։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր մարզերի, բոլոր բնակիչներին աջակցության համար, մասնակցության համար։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել այսօր Հանրապետության հրապարակում տեղի ունեցած հանրահավաքին մասնակցած մեր բոլոր հայրենակիցներին, նաև նրանց, ովքեր այս ընթացքում որևէ ուղղակի կամ անուղղակի ձևով սատարել են մեզ, մեր կողքին կանգնել են, մեզ ուժ են տվել, մեզ վստահություն են տվել, եւ ուզում եմ նաև ներողություն խնդրել Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներից, Սփյուռքի հայությունից, Արցախի մեր հայրենակիցներից, 2018 թվականի հեղափոխության բոլոր մասնակիցներից այս ընթացքում մեր թույլ տված բոլոր սխալների եւ բաստողումների համար։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Մեր մյուս հյուրը Հայոց Հայրենիք կուսակցություն, Արտակ Գալստյան, խնդրեմ, պարոն Գալստյան։ Հայոց Հայրենիքը գտնում է, որ Հայաստանի Հանրապետության ամբողջ պետական համակարգը կազմակերպված է, կազմակերպված է բանակը։ Այսօրվա դրությամբ ադրբեջանական հատուկ ստորաբաժանումներից մոտավորապես 1000-1500 զինվորականներ գտնում են Հայաստանի Հանրապետության տարածքում։ Կարծում ենք եւ վստահ ենք, որ Հայաստանի Հանրապետությունում թունը կանգնած է պետականության ամբողջովին կորստի առաջ։ Այդ պատճառով պետք է առաջնահերթ վերականգնել կազմակերպված պետական համակարգը, հզորացնել բանակը, առաջնահերթ վերականգնել տարածքային ամբողջականությունը, ինչպես Հայաստանի Հանրապետության, այնպես էլ Արցախի։ Նոր, որից հետո ինչ վերաբերում է ռազմաքաղաքական դաշնակցությանը, ինչպես բազմիցս արտահայտել ենք, հիմա նույնպես ասում ենք, որ տարածաշրջանում միակ ռազմավարական գործընկերը, որ կարող է ունենալ Հայաստանի Հանրապետությունը, կոնե մոտակա 50-ից 100 տարում դա Ռուսաստանի Դաշնությունն է։ Շնորհակալություն։ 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 Արամ Սարգսյան, Հայաստանի Դեմոկրատական Կուսակցություն, համացեք, պարոն Սարգսյան։ Սիրելի հայրենակիցներ, մեր կարգախոսը «Պաշտպանենք պետությունը» պատահական չի, որովհետև մենք գտնում ենք, որ այսօր պետականությունը իսկապես վտանգի տակ է։ Եվ դրանից ելնելով մենք բոլորին կոչ ենք անում համախմբվել, միասնական լինել, ազգովի միասնական լինել, որպեսզի մենք կարողանանք այս ցանրագույն վիճակից դուրս բերենք մեր երկիրը։ Մենք գտնում ենք, որ այս պայմաններում միայն ու միայն եռամիասնությունը, Արցախ, Հայաստան, Սփյուռք, դա այդ եռամիասնության շնորհիվ է, որ հայ ազգը նորից կվերականգնի իր ամենակարող ուժը, իր միասնությունը, եւ այդ պարագայում մենք կլինենք անպարտելի։ Մեր բոլոր այս 30 տարվա արատները պատճառ են, որ մենք չենք կարողանում այս վիճակից դուրս գալ։ Դրանում համակարգն է մեղավոր, եւ մենք պարտավոր ենք լինելու այդ համակարգը փոխել։ Եթե մենք պահպանենք բոլոր իշխանությունները այս 30 տարվա, նույն համակարգում են գործել, եւ մեր անհաջողությունները հենց դրանով են պայմանավորված։ Շնորհակալություն։ 5165 ազգային պահպանողական շարժում կուսակցություն, Կարին Տոնյան, խնդրեմ, Տիկին Տոնյան։ Սիրելի հայրենակիցներ, ես նախ ուզում եմ դիմել կենտրոնական դրական հանձնաժողովին եւ ասել, ինչպես ամբողջ քարոզարշավի ընթացքում, այնպես էլ այսօր այս տաղավարում խախտվում են հավասար իրավունքները
Տեխնատոների եւ ընտրաշավին մասնակցող հուսակցությունների, չգիտեմ ինչու, խնդրում եմ պարզել, թե ինչու քաղաքացիական պայմանագիր հուսակցության ներկայացուցիչին տրամադրված է երկու խոսափող, իսկ մնացածներին մեկ խոսափող։ Եվ հիմա ներկայացնեմ, որ մեր հուսակցությունը ստեղծված է հայ ժողովրդի եւ հայոց պետականության ամենածանրագույն շրջանում նոր հուսակցություն է։ Եվ համոզմունք ունի, որ մենք պետք է հրաժեշտ ենք անցյալին եւ պետք է նոր ուժերով կերտենք Հայաստանի նոր ապագան։ 30 տարում բոլոր կուսակցությունները սպառել են իրենց ուժերը, փորձել են եւ ամենայն դեպս հիմնականում ձախողել են եւ հիմա նոր ուժերը պետք է գան եւ կերտեն Հայաստանի ապագան։ Պետք է գան նոր ուժեր, պրոֆեսիոնալ մոտեցում բերեն Հայաստանի կերտմանը։ Ընդհանրապես պետությունը նորից վերականգնեն, որովհետև այս պահին կա իշխանություն եւ չկա պետություն եւ պետականություն։ Ուստի մենք համարում ենք, որ ինչպես մեր շատ սիրելի գրող Պետության ժամանակը սպառվել է, շնորհակալություն։ Շատ լավ, ես հիմա ավարտեմ, մենք համարում ենք, որ մենք գալիս ենք հանուն հայի եւ Հայաստանի։ Ես ասեմ, որ ինչպես նշեցի, քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչը Եթերից վարկյաններ առաջ եկավ, մենք ձեր բոլորի միկրոֆոնները կարողացել ենք ստուգել, իսկ նրանը չենք ստուգել, դրա համար նաև տվել են երկրորդը, որ հանկարծ եթերում մի բան չլինի։ Ձեր իրավունքները չեն խախտվել, դե հիմա չգիտենք, որ նա աշխատում։ Եվ այսպես, հարգելի ներկաներ, մի հանեք, պարոն վարչապետ, նորմալ է։ Ուրեմն մենք հիմա սկսենք մեր հարցից, կգնանք այս ֆորմատով, մենք ձեզ կտանք մեկ հարց, դուք բոլորդ կպատասխանեք, այնուհետև յուրաքանչյուրը կցանք իր այն մասնակիցներից մեկին կհղի իր հարցը։ Սկսենք առաջին հարցով, պարոն Սարգսյան, սկսենք ձեզ հետ։ Երեք կարևորագույն քայլ հանրային համերաշխությունը վերականգնելու ուղղությամբ, որոնք են այդ երեք քայլերը, որ ձեր քաղաքական ուժը պատրաստ է անել իշխանության գալուն պես։ Համերաշխության հիմնական քայլը իմ համար եւ մեր կուսակցության համար քրիստոնեական արժեքներին հետևելն է, հայ առաքելական եկեղեցին որպես դրա բնորան եւ դրա մոդել ընդունելը ու հավատալն է, հասկանալը երկրի կոնկրետ ստեղծված իրավիճակի եւ ողջ հայության ջանքերի ներդրմամբ երկիրը այս իրավիճակից հանելուն ուղված մոտեցումները, չգիտեմ, գաղափարական առումով մենք շատ տարբեր ենք, մոտեցումներով շատ տարբեր ենք, ես չեմ գտնում, որ բոլորս միասին կարող ենք լինել, բայց մենք կարող ենք մրցակիցներ լինել, ոչ թե թշնամիներ։ Մենք կարող ենք գաղափարական առումով իրար վիճել, բայց իրար հետ մնալ ընկերներ։ Ես այս մոդելի կողմնակիցն եմ եւ համարում եմ, որպես քրիստոնյա մենք այսպես պիտի շարժվենք։ Շնորհակալություն, պարոն Մարուկյան, ձեր երեք քայլերը հաղթանակի պարագայում հանրային համերաշխությունը վերականգնելու ուղղությամբ, խնդրեմ։ Շնորհակալություն, երևի հետևել եք, որ մենք ասում ենք, որ պետք է ձևավորել ազգային համաձայնության կառավարություն եւ հետեւաբար մենք մեր հաղթանակի խնդիրը ընդհանրապես չենք դրել եւ ըստ էության մենք այս փուլում մեզ տեսնում ենք, մեր առաքելությունը տեսնում ենք այդ համերաշխությունը ստեղծելու եւ ձևավորելու մեջ։ Առաջին քայլը դա ազգային միասնության համաձայնության կառավարության ձևավորումն է, խորհրդարան անցած բոլոր ուժերով, ինչպես նաև արտախորհրդարանական այն ուժերով, որոնք կուզենան եւ կցանկանան աջակցել այդ կառավարությանը։ Ըստ էության Հայաստանում առաջիկա 3 կամ 4 կամ 5 տարիներին չի լինի ինդիմություն եւ ազգային միասնության կառավարությունը կլծվի սահմանի ամրացման, բանակի վերականգնման, արտաքին դիվանագիտական ճակատի զորացման գործին։ Ժողովուրդը տեսնելով, որ բոլոր քաղաքական միավորները աջակցում են ազգային համաձայնության կառավարությանը, իսկ այդ կառավարությունը լինելու են միայն պրոֆեսիոնալներ, իսկ քաղաքական գործիչներով բոլորս լինելու են խորհրդանում, կաջակցի այդ կառավարությանը ամբողջությամբ եւ նրա կառավարությունն իր աչքով դրված բոլոր խնդիրները կլուծի։ Ահա մեր բանաձևը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Ղաբակյան, համեցեք 60 վայրկյան ունեք։ Մենք կարծում ենք, որ հանրային համերաշխության համար առաջերտին պիտի վերլուծենք ինչ եղավ վերջին մի տարում, վերջին 3 տարում։ Ինչպես ապիկար իշխանությունների պատճառով մենք կորցրեցինք մեր պատմական տարածքները եւս 25%-ը տալիս ենք տարածքներ ներկայումս Հայաստանի Հանրապետությունում, գործելու երկու վերլուծելու երկու բարձագույն պաշտոնյաների վարչապետ Փաշինյանի եւ պրեզիդենտ Արմեն Սարգսյանի գործելակերպը, ամեն մի քայլը, ամեն մի ռոպեն վերլուծելով պատրաստի շրջանում, այնուհետև մենք պարտավոր ենք դնել նպատակ,
անվտանգության նպատակ համոզել այս ժողովուրդը, որ իմաստ ունի Հայաստանում ապրել եւ այդտեղ կարող է լինել անվտանգ կյանք, եւ վերջապես երրորդ ասել, քանի որ պլանի հետ համաձայն եք, համեցեք, մենք բան ենք անում ձեզ, տալիս ենք գործողությունների ծրագիր, ի աշխատանք, ի զեն եւ կոնսոլիդացնենք, փորձենք կոնսոլիդացնել հասարակությունը։ Վերջ, այո, շնորհակալություն, պարոն Փաշինյան, խնդրեմ։ Այսօր խորհրդանական ընտրություններին մասնակցում են 25 քաղաքական ուժեր եւ մեզ համար ակնհայտ է, որ այդ ուժերի մեջ մենք ունենք պոտենցիալ գործընկերներ, անկախ նրանից նրանք կանցնեն խորհրդարան, թե չեն անցնի խորհրդարան, եւ մենք նաեւ հետեւելով քարոզարշավին, ուսումնասիրելով ծրագրերը, տեսնում ենք, որ կան ուժեր, որոնց հետ մենք կարող ենք լինել մշտական խորհրդակցությունների հարթակում և գաղափարներ տեսնել, թե ինչ ներուժ կա, և այդ ներուժը փորձել ներգրավել Հայաստանի հանրային համերաշխության վերականգնման գործում։ Կարծում եմ, շատ կարևոր է արձանագրել, որ պիտի տեղի ունենա 44-օրյա պատերազմի հանգամանքների ամբողջական պարզում, և դրա ճիշտ ֆորմատը ընտրելու հարցը նույնպես պիտի լինի քաղաքական ուժերի հետ խորհրդակցությունների կիզակետում։ Եվ իհարկե մեզ համար միասնության եւ համերաշխության առանցքային պայմանը միասնությունն է օրինքի, իրավունքի եւ օրինականության վրա։ Շնորհակալություն։ Արտակ Գալստյան, Հայոց Հայրենիք Ուսակցություն համեցեկտուալ։ Մեր կարծիքով չի կարող լինել ազգային համերաշխություն, քանի դեռ պարզված չեն բոլոր հանգամանքները վերջին 30 տարվա, որոնք բերեցին, հանգեցրեցին 44-օրյա պատերազմի ցավալի արդյունքին։ Ցանկացած հասարակություն պարակվում այն ժամանակ, երբ որ տեղի ունենում անարդարություն, երբ որ մեղավորները չեն պատժվում, անպատժելությունը միշտ ծնում է անհամերաշխության եւ պարակման մթնոլորտ։ Կարծում եմ, միջև ազգային համաձայնության կազմումը դեռևս պետք է գնահատական տրվեն բոլոր 30 տարվա ընթացքում տեղի ունեցած գործողությունները, որոնք որ կրկնում են բերեցին, հանգեցրեցին 44-օրյա պատերազմի վերջնական արդյունքին։ Բոլոր իշխանության հիմնական մեղավորները, որոնք որ պատասխանատու են 44-օրյա պատերազմի զոհերի եւ տարածքային կորուստների համար, խոսքը գնում է 20-30 պաշտոնատար անձանց մասին, պետք է պատասխանատան, որից հետո նոր, երբ որ արդեն երկրում գործի պատժի անխուսափելիության սկզբունքը կարելի է խոսել ազգային համաձայնության մասին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Արամ Սարգսյան, Հայաստանի դեմոկրատական կուսակցություն, կարևորագույն 3 քայլերը հանրային համերաշխությունը վերականգնելու ուղղությամբ։ Խնդրեմ, պարոն Սարգսյան։ Հանրային համերաշխությունը հենց այնպես խոսքեր չեն, դրանք պետք է գործնական իրենց տեսքը ստանան, եւ հիմա ոչ ոք չի խանգարում այս 8 ամսվա ընթացքում 44-օրյա այդ պատերազմի բոլոր պատճառները եւ նրա հետևանքները վերլուծել եւ դա անել հանրային քննարկումների արդյունքում։ Եվ այդ պարագայում մի գուցե իսկապես որևէ մի հիմք ստեղծվեր հանրային համերաշխության։ Այսօր այդ բանը չի արվել, եւ մենք եկել ենք մի շատ վտանգավոր եզրի, որը կոչվում է այսօր արտահերտ ընտրություններ, որի արդյունքում մենք դեռ չգիտենք ինչպիսի հետևանքներ ենք մենք ունենալու։ Ըստ մեզ, այս 30 տարվա համար իրոք մենք պետք է գնահատականը տանք քաղաքական, իրավական եւ բարոյական, հատկապես նրա համար, որպեսզի նոր եկող իշխանությունը իմանա, որ այդպիսի հենց խնդիր ճակատագիր իրեն է սպասում։ 4 իշխանություն փոխվել է, 4-ն էլ նույն քաղաքական գիծն են տարել, որովհետև դա բացահայտ է ուղղակի, եւ մենք հիմա պետք է գանք այդ իրավական գնահատականը տալու, որպեսզի այլևս չկրկնվի այն ամբողջը, ինչ որ մենք այսօր տեսնում ենք, ինչը բերել է մեզ այսպիսի վտանգավոր եզրին է հասցրել։ Շնորհակալություն։ 5165 ազգային պահպանողական շարժում կուսակցություն, Կարին Տոնեյան, համացեկտիկին։ Շնորհակալ եմ։ Մենք համարում ենք, որ այն ուժը, որ կգա իշխանության, եւ եթե այդ ուժը մենք ենք լինելու, ապա մենք առաջին հերթին կկոտրենք այն բոլոր անջրպետները խմբային մտածողությամբ, որ այսօր սերմանել են մեր ժողովրդի մեջ, եւ բոլոր մարդկանց, բոլոր կարող ուժերին հնարավորություն կտանք մասնակցելու պետականաշնությանը, անկախ նրանից, թե նրանք որ կուսակցության են պատկանել, անկախ նրանից, թե ինչ նախասիրություններ են ունեցել կամ որ կուսակցությանն են իրենց հավանությունը տվել, բոլոր նրանք, ովքեր կցանկանան կմասնակցեն, իսկ այն ուժերը, որոնք չեն ուզենա մասնակցել այդ ամբողջ աշխատանքին, անպայման մենք նրանց կստեղծենք իրավիճակ, որ ստիպված կլինեն մասնակցել։ Իսկ երկրորդ քայլը կլինի այն, որ կվերացնենք այս ատելության մթնոլորտը, եւ իշխանության օրինակով կսերմանենք
համերաշխության հարգանքի մթնոլորտ եւ կվերացնենք այս հակադարձ բևեռների կառուցումը Հայաստանում եւ հայությունը կհասկանա, որ ինքը մեկ ազգ է, մեկ ուժ է եւ մեկ նպատակ պիտի ունենա։ Երրորդ ամենակարևորը մենք կտանք նպատակ, որի շուրջ կհամախմբենք բոլորին եւ կտանք գործունեության ժամանակը սպառվեց։ Շնորհակալություն եմ ցանկանում մասնակիցներին հայտնել եթերային ժամանակը հարգելի եւ ճիշտ օգտագործելու համար։ Հիմա մենք կասնենք ձեր հարցերին, բայց նախքան հարցերին անցնելը ես ցանկանում եմ հիշեցնել, որ բոլոր այն ուժերը, որոնք հրաժարվել են մասնակցել այսօր ինչ-ինչ պատճառներով, եթերը դեռ շարունակվում են, նրանք կարող են գալ եւ ուղի եթերում միանալ մեր քննարկմանը հենց հիմա, իսկ հիմա ես կարճելի ասեմ կանոնները, ձեզանից յուրաքանչյուրը հարց է տալիս, ում ցանկանում է 30 վայրկյանների սահմանում, այնուհետև պատասխանը 1 րոպե, արձագանքը եւս 1 րոպե, դրանից հետո 5 րոպե ազատ բաց քննարկում, պարոն Սարգսյան։ Ես ամեն անգամ առաջինը ես պիտի սկսեմ, առաջինը լինելու բախտը միշտ ծանր է, խնդրեմ։ Իմ հարցը ռետորական է եւ հարցից կարող է պատասխանել այստեղ ներկա գտնվող ցանկացած մարդ, հարցը սուղված է Ռոբերտ Քոչարյանին։ Ես համարում եմ, որ ինքը ունևոր մարդ է, ունի հնարավորություններ, Վլադիմիր Պուտինի ընկերն է, ինչու իր տեխնացիոնը չի առաջադրել Լեռնային Ղարաբաղում եւ եկել էստեղ է առաջադրել։ Քանի որ ինքը համարում է, որ Լեռնային Ղարաբաղը ամենածանր իրավիճակի մեջ է։ Ո՞վ է ցանկանում Քոչարյանի տեղը պատասխանել։ Պարզում եմ, պարոն Փաշինյանը։ Քավլիցը։ Խնդրեմ։ Դուք համ Ռոբե բաց քննարկում կարող եք արտահայտել ձեր մտքերը այս հարցի վերաբերյալ, եթե ունեք։ Բայց այս հարցը մեզ չի վերաբերում։ Մենք ինչի՞ պետք է դրան արձագանքել։ Կարծում եմ կոռեկտ չի բացակամ արդու հետևից խոսել, քննարկումներ կատարել կամ նրա փոխարեն պատասխաններ տալ։ Շատ լավ, ուրեմն մենք անցնենք թերևս երկրորդ տեխնացուի։ Դու մենք որ Քոչարյանի տեղ խոսենք ու հանկարծ 5 րոպե հետո ինքը։ Բամբակյան, դու կարակի միջից ձեր տեղը խոսակ։ Իմ տեղը ի՞նչ ասեմ։ Ինձ եք հարցնում։ Ասում եք հարցին պատասխանեք, ասում եմ բավարար այդ ընթացքում Քոչարյանը գա։ Գա, դուք էլի պատասխանեք։ Շատ հարցի անցնենք, լավ։ Շատ լավ։ Քանի որ պարոն Սարգսյանի հարցը հռետորական էր եւ հարցյատերը տաղավարում չէ, դուք ճիշտ եք ասում, կոռեկտ չի լինի նրա տեղը պատասխանելը, մենք ասնենք մեր երկրորդ հարցին։ Դուք գիտեք, որ հասարակությանը ամենաշատը այսօր հետաքրքրում է անվտանգության հարցը եւ մեզ հետաքրքիր է հաղթանակի պարագայում դուք վերանայելու եք կամ վերաիմաստավորելու եք Հայաստանի անվտանգային համակարգը, թե ոչ։ Որտեղից ենք սկսում։ Պարոն Մարուկյանից։ Հա։ Խնդրեմ, պարոն Մարուկյան։ Շնորհակալ եմ, քանի րոպե ունեմ։ 1 րոպե։ Հա։ Շնորհակալ եմ, անվտանգության հետ կապված հարցը բնականաբար առաջին տեղում է, եւ այս իմաստով ես ինձ բացման խոսքում էլ նշեցի, ես ուսումնասիրում նաեւ այլ ուժերի ծրագրերը։ Գրեթե բոլոր ուժերը խոսում են շուրջ 540 կիլոմետր նոր վատ իմաստով ժառանգություն դարձած սահմանը ամրացնելու մասին, Լուսավոր Հայաստանը խոսում է դրա մասին նոր տեխնոլոգիաներով սահմանը ամրացնելու մասին, Լուսավոր Հայաստանը խոսում է դրա մասին 18-ից 20 տարեկան զինվորներին ետ քաշելով առաջնագծից եւ այնտեղ տեղակայելով հենակետեր հեռավորության վրա պրոֆեսիոնալ պայմանագրային զինվորների, անվտանգային համակարգի հետ կապված, որ դուք նորից շեշտում եք, ես պետք է ասեմ, որ մեր հույսը առաջին հերթին մեր բանակը վերականգնելու վրա է, մեր սահմանները ամրացնելու վրա է։ Երկրորդը, ՀԱՊԿ կազմակերպության հետ կապված ես ունեմ բազմաթիվ հարցեր ինքս, եւ ես չգիտեմ ՀԱՊԿ-ը ինչա պատասխանել Հայաստանին, միգուցե վարչապետի պաշտոնակատարը կասի, եւ ՀԱՊԿ-ի այն պրոտոկոլները, որոնք չեն գործում, բնականաբար պետք է վերանայվեն։ Ինչպես նաեւ հայ-ռուսական հարաբերություններում ես առաջարկել եմ նոր պայմանագրի ստորագրում անվտանգության հետ կապված, որտեղ հստակ պարտավորությունները կամրագրվեն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Բագրատյան, համեցեք 1 րոպե։ Նույն հարցը։ Այո։ Այո։ Նույն հարցը, ուզում եք կրկնեմ, անվտանգության համակարգի վերանայում, վերաիմաստավորում, քանի որ մեր քաղաքացիների մոտ առաջին խնդիրը այսօր անվտանգությունն է, դուք հաղթանակի պարագայում նախատեսում եք, թե ոչ, խնդրեմ։ Եկեք հասկանանք, մենք խոսում ենք քաղաքական անվտանգությունից, ես բանակից չեմ խոսը։ Մենք խոսում ենք պետության անվտանգության։ Քաղաքական անվտանգության մասին։ Մեր պետությունը գտնվում է ՀԱՊԿ-ի անվտանգային համակարգի մեջ, խնդրեմ։ Անկախ ամեն ինչից մենք գոհ ենք ՀԱՊԿ-ից թե չէ, գոհ ենք Ռուսաստանից թե չէ, մենք պետք է մնանք եւ մեր լուման բերենք ՀԱՊԿ-ին։ Մենք չենք կարող անվտանգության հարցում անել քայլեր, որոնք չեն երաշխավորում ՀԱՊԿ-ի կողմից։ Մենք երկու անգամ փորձել ենք ձեռք քաշել Ռուսաստանից, դաժանորեն պատժվել ենք։
մեկը 1918-20 թվականին, երբ որ Քաջազնունին չլսեց Ստեփան Շահումյանի նամակը։ Երկրորդ անգամ մենք պատրաստվեցինք ինուսնականների սկզբին շուտ հասկացանք, որ պետք է ռազմաքաղաքական խնդիրը Ռուսաստանից լուծել, որտեղ մինչև 92 թիվը մենք պարտվում էինք պատերազմում։ Հետո սկսվեցին հաղթանակները։ Ես այդ ակունքներում եմ եղել։ Ես այդ խոսակցությունների ակունքներում եմ եղել, ես հասկացել եմ ինչով զուգ Ռուսաստանը։ Հնարավոր են հարաբերությունները ՆԱՏՕ-ի հետ, այո, եթե ՀԱՊԿ-ը համաձայնա։ Ինչ է հնարավոր անել ՀԱՊԿ-ից դուրս, կա Իրան, կա Չինաստան։ Այդ գիծը գնում է հյուսիս հարավ գիծը դեպի Չինաստան և կա Հնդկաստան։ Սա է մեր մոտեցումը։ Շնորհակալություն։ Քաղաքացիական պայմանագրի կուսակցություն, պարոն Փաշինյան, խնդրեմ։ Հայ-ռուսական ռազմավարական անվտանգային համագործակցությունը մեր առաջնահերթություններից է և միանշանակ է, որ մենք այդ ուղղությամբ մեր հարաբերությունները պետք է խորացնենք և զարգացնենք, այդ թվում զինված ուժերի և բանակի բարեփոխումների համատեքստում։ ՀԱՊԿ կազմակերպության հետ կապված մենք պետք է զարգացնենք կազմակերպությունը, այն մեխանիզմները, որ մենք փորձել ենք գործարկել, առաջին անգամ ընդհանրապես, որ փորձ է արվում գործարկել, այսինքն նախադեպ չի եղել, և այս նոր իրավիճակներին ՀԱՊԿ-ը դեռ պետք է սովորի, փորձություններ անցնի, մեխանիզմները կատարելագործի։ Հաջորդ ուղղությունը, որ ես ուզում, այսինքն անվտանգային համակարգի փոփոխությունների հետ կապված համակարգին, ասում եմ, ոչ, անվտանգային համակարգի փոփոխություն տեղի չի ունենալու։ Մյուս կողմից ես ուզում եմ ասել, որ մենք պոտենցիալ ենք տեսնում Իրանի Իսլամական Հանրապետության հետ անվտանգային ոլորտում համագործակցության և կարծում ենք, որ ԵԱՀԿ-ը Մինսկի խմբի համանախագահության վերաներգրավումը տարածաշրջանային անվտանգային հարցերին կարող է արդյունավետ և օգտակար լինել։ Շնորհակալություն։ Արտակ Գալստյան, Հայոց Հայրենիք Կուսակցություն, համեցեք, պարոն Գալստյան։ Կարելի է կնքել ցանկացած անվտանգային պայմանագիր, փոփոխել այդ պայմանագիրը ռազմավարական գործընկերներին, բայց ինչպես կյանքը ցույց է տալիս, ցանկացած նոր կնքած պայմանագիր որոշակի նախադեպային երևույթների ժամանակ նորից պետք է սովորեն, իսկ արդյունքը դա բերում է Հայաստանի Հանրապետության տարածքի կորստին։ Կարծում եմ, որ անվտանգային լավագույն համակարգը դա սեփական բանակի ստեղծումն է, բանակից կատարված շարաշահումները պետք է հավասարեցվեն ուղարկի պետական դավաճանության հոդվածին և քրեորեն պատժվեն իրոք, ոչ թե որ զուտ ձևական կամ PR կամպանիաների տեսքով։ Կարծում եմ, սեփական բանակի հզորացումը նա լավագույն անվտանգային համակարգն է, դա միայն մեզ հնարավորություն կտա ունենալ հզոր բանակ և ըստ դրա կնքել հզոր դաշնակցային հարաբերություններ այս կամ այն երթերության հետ։ Բնականաբար Իրանի և Չինաստանի գիծը նույնպես հետագա զարգացումների խնդիր ունի։ Շնորհակալություն։ Հայաստանի դեմոկրատական կուսակցություն, Արամ Սարգսյան, խնդրեմ, պարոն Սարգսյան։ Անվտանգային համակարգը ձևավորվել է արդեն այս 30 տարվա ընթացքում։ Ճիշտ է, պարոն Բագրատյանն ասեց, որ երկու անգամ, ես կարծում եմ, որ երրորդ անգամն է արդեն հարցականի տակ դրվել, և այս պարագայում կարծում եմ, որ մենք պետք է նոր, որակական նոր համակարգ ձևավորենք դաշնակցային հարաբերություններ Ռուսաստանի հետ, որովհետև նրանք այս պահին վստահելի չեն, և նրանք այս պահին նաև չեն կարողանում համապատասխանեն այն իրավիճակին, որը ձևավորվել է, և այստեղ շատ հարցերում մեղավորությունը մերն է, և այդ պարագայում ուրեմն պետք է կարողանանք այդպիսի հարաբերությունները վերափոխենք և ձևավորենք նոր, շատ կարևոր փոխշահավետ հարաբերություններ։ Ինչ վերաբերում է ՀԱՊԿ-ին, ապա այնտեղ նույնպես կան հարցեր, որոնք պարզաբանման կարիք ունեն, բայց այս պարագայում փոփոխել որևէ բան այս պահին, դա ավանտյուրա է, դա ուղղակի որևէ, այսպես չի տեղավորվում բանականության մեջ, առավել ևս, որ որևէ մի ուրիշ համակարգ պատրաստ չէ գալ և վերցնել Հայաստանը իր այսպես ասած ձեռքի տակ։ 5165 ազգային պահպանողական շարժում կուսակցություն, Կարին Տոնոյան, համեցեք դիտի։ Մենք նախև առաջ համարում ենք, որ մենք մեր հույսը մեզ վրա պետք է դնենք և վերականգնենք հավատը մեր սեփական բանակի նկատմամբ և մեր ներուժի նկատմամբ և կարողանանք ինքնահարգանք ունենալ, որովհետև այն ազգը, որը չունի ինքնահարգանք, նրան աշխարհը տալու բան չունի այլևս։ Հետևաբար պետք է վերականգնենք այն, ինչ կորցրինք ցավոք այս վերջին տարիներին և ընդհանրապես, որը չենք կարողացել դրսևորել նաև նախորդ 30 տարիներին, և դաշնակցային մեր հարաբերությունները կառուցել մեր շահի տեսակետից, այսինքն համադրել մեր շահը և կարողանալ մեր շահը այնպես ներկայացնել, որպեսզի հասնենք առավելագույնի և մեր անվտանգային համակարգը կառուցենք
Նախ եւ առաջ մեր ուժերով ռազմարդունաբերությանը զարգտալով եւ նաեւ մեր հարևանների եւ հնարավոր դաշնակիցների հետ մեր հարաբերությունները կառուցելով։ Մեզ համար շատ կարեւոր է, որ նախ եւ առաջ վերականգնվի ժողովրդի հավատը։ Այն ինչ ամենակարևորն է եւ այն ինչի պարտությանը մեզ բերել են այսօր եւ հետպատերազմյան շրջանում շարունակում են հետևողական աշխատել դրա վրա, որը եւ բերում է ցավալի արդյունքների։ Շնորհակալություն ժամանակահատվածը։ Պարոն Սարգսյան։ Ամսի 20-ին Հայաստանի Հանրապետության քաղաքացին կմտնի ինտրատեղամաս, կընտրի քվեաթերթիկը որևէ կուսակցության, ու ես շատ-շատ ուզում եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին այդ քվեաթերթիկը ընտրելուց ինքն իրեն հարցնա. Ինչպիսի Հայաստան է ուզում տեսնել ինքը։ Հայաստան, որ ամբողջությամբ կախված է մեր գերտերության կմահաճույքներից, թե բալանսավորված արտաքին քաղաքականությամբ Հայաստան։ Եվ եթե այդ քաղաքացին որոշի, որ բալանսավորված արտաքին քաղաքականությամբ Հայաստան է ուզում տեսնել, թող իր ձայնը տամես։ Մենք հասկանում ենք, որ Հայաստանը չի կարող Ռուսաստանի հետ թշնամական հարաբերություններ ունենա, եւ պետք էլ չի որևէ երկրի հետ թշնամական հարաբերություններ ունենալ, բայց մեր ամբողջ ներուժն ու պոտենցիալը, մեր ամբողջ հույսը թողնել մեկ երկրի վրա, մենք համարում ենք անթույլատրելի, որտեւ այդ երկիրը դառնում է անկառավարելի։ Դուք հենց ժամանակ ունեք բալանսավորելը որն է, համ ՆԱՏՕ, համ ՀԱՊ, երկուսում էլ իրար հետ։ Բացարձակ դա չի նշանակում բալանսավորելը, շատ պրիմիտիվ մոտեցում է, մենք չենք ասում, որ հենց վաղը պետք է ռուսական զորքերը կամ ՀԱՊ զորքերը կամ բազան դուրս գա Հայաստանից։ Բալանսավորելը նշանակում է ձեռնարկել այնպիսի քաղաքական միջոցառումներ, արտաքին քաղաքական, դուք էլ ժամանակից դուրս հարստվեցիք, այնպիսի քաղաքական միջոցառումներ, դիմել ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ և դիմել Եվրոմիության, այս հայաշնակում բալանսավորելը, խոսքս արտաքին քաղաքականության մասին է։ Տիկնակ պարոնայք, հիմա ձեր հարց տալու հերթն է, եթե չեմ սխալում, հերթը պարոն Մարուկյանին է, խնդրեմ պարոն Մարուկյան։ Այս հարցով քննարկում չենք անում։ Չէ, սա մեր հարցն է ձեզ։ Քննարկում անում ենք տեխնատուին հարցի ժամանակ։ Հիմա դուք իրավունք ունեք հարց տալու, խնդրեմ, որից հետո կանենք, ու՞մ եք հարց տալիս։ Ես հարցը սուղում եմ վարչապետի ժամանակավոր պաշտոնակատար պարոն Փաշինյանին։ Պարոն Փաշինյան 2008 թվականին տղաս 1 տարեկան էր, արդեն 13 տարի անցել է, նա 14 տարեկան է, մարտի 1-ի դեպքերը տեղի ունեցան և հիմնական երևացող դերակատարներն էին Լևոն Տեր-Պետրոսյանը, Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, դուք, և 13 տարի անցել է, բայց մենք շարունակում ենք մնալ այս պատմության, քննության և փակ շրջափուլի մեջ, և հունիսի 21-ին դուք և Ռոբերտ Քոչարյանը մարդկանց հրավիրում եք ցույցերի, արդյոք այս են նույն պրոցեսն է, որը կարող է նորից կրկնվել եւ շարունակական բնույթ կրել, որտեղ դերակատարներն են փոխվել ըստ էության, որովհետեւ շարունակը սպառվեց 1 րոպե։ Մի րոպե ունեմ, չէ՞։ Չի կարող նույն պրոցեսը տեղի ունենալ մի քանի պատճառներով։ Առաջինը 2008 թվականի նախագահական ընտրությունների արդյունքները կեղծվել են։ Այս ընտրությունների արդյունքները չեն կարող կեղծվել եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացու քվեարկությունը ճշգրիտ արտահայտվելու է ճշգրիտ արտահայտվելու է ընտրական հաշվարկների ամփոփիչ արձանագրությունների մեջ։ Երկրորդը, ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները տեսնում են, որ կան քաղաքական ուժեր և այդ քաղաքական ուժերի առաջամարտիկը ձեր նշած քաղաքական ուժն է, որ այդ ուժերը հստակ փորձում են հրահրել քաղաքացիական բախումներ, փորձում են հրահրել քաղաքացիական պատերազմ, և ըստ այդ Հայաստանի Հանրապետության քաղաքացին չի կարող քվեարկել քաղաքացիական պատերազմ և բախումներ հրահրող քաղաքական ուժի նկատմամբ, և ես կարծում եմ, որ քաղաքացու քվեարկությունը կլինի վճռորոշ, ես համոզված եմ, որ 60 և ավելի տոկոսներով Հայաստանի Հանրապետության քաղաքացին կձևավորի հստակ խորհրդանական մեծամասնություն։ Շնորհակալություն։ Արձագանքի համար 1 րոպե, պարոն Մարուկյան։ Շնորհակալ եմ, ես հարցը սկսեցի։ Հետո քննարկում։ Հարցս կիսատ մնաց, տեսեք, պարոն Փաշինյան, ես ուղղակի տեսնում եմ, որ դա դեժավյուի պես մի իրավիճակ է, որովհետև այն ժամանակ բնականաբար մարտի 1-ի գործ եղավ, քրեական գործ, դատավարություններ, դուք դարձաք քաղբանտարկյալ, և հիմա ըստ էության մենք ունենք իրավիճակ, որ նախկին նախագահը, որը որ այն ժամանակ նախագահ էր, մարտի 1-ի ժամանակ,
Հիմա նա է նույն բանը ասում, որ մենք ենք հաղթելու այս ընտրությունները, այն ժամանակ է Լեոն Տեր-Պետրոսյանն էր ասում, մենք ենք հաղթելու, եւ դուք ասում եք, որ մենք արդեն հաղթել ենք։ Դեռ չի եղել քվեարկություն, դուք ասում եք մենք հաղթել ենք։ Իրենք երեն ասում մենք հաղթել ենք, եւ երկու կողմերը մարդկանց հավիրում են ցույցերի։ Արդյոք սա չի նշանակում, որ մոտավորապես մենք նույն պատմությունը կարող ենք ունենալ։ Եվ ահա այստեղ է իմ մտավախությունը, տեսեք, այն ժամանակ նախկին նախագահ, այսինքն ժամանակվա նախագահներ կառավարական տանը ապրում, հիմա պարոն Փաշինյանն է կառավարական տանը ապրում, այն ժամանակ նա էր Չաքուչով, հիմա պարոն Փաշինյանն է Չաքուչով, այսինքն այս դերակատարումը փոխվել է։ Շնորհակալություն, քննարկման համար, խնդրեմ, տիկնակ պարոն Կովեցյան։ Ես քանի որ ինձ ուղված էր։ Դուք հետո պարոն Սարգսյանը։ Պիտի արձագանքեմ, տեսեք, մենք երբեք չենք ասել, որ մենք աներկբա, մենք ասել ենք, որ հաղթելու է քաղաքացին, եւ մենք ասել ենք, որ եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացին կորոշի, որ մենք պետք է հեռանանք, մենք կհեռանանք, եւ դրա երաշխիքը ընտրությունների արդյունքները չկեղծելու մեջ են։ Երկրորդը, ես կարող եմ ասել, որ Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինները եւ իրավական համակարգը միանշանակ կասեցնելու են ցանկացած ապօրինի գործողություն, եւ դուք տեսնում եք, որ հիմա ընտրակաշարքի գործերով մարդիկ են ձերբակալվում, կալանավորվում, բացահայտվում են գործեր, եւ այդ պրոցեսը շարունակվելու է, եւ Հայաստանի Հանրապետությունում քաղաքացիական բախումներ չի լինելու, որովհետեւ ժողովուրդը հստակ մեծամասնություն է ձևավորելու։ Պարոն Սարգսյան, խնդրեմ, ինչ հատ հետաքրքիր է այդ նույն մոտեցումը լինելու է այսօրվա ձեր քաղաքական ուժի նկատմամբ, թե միայն այն ընդդիմության նկատմամբ, որը այսօր ներկայացնում են տարբեր ուժեր, որովհետև այսօր դուք շատ հանդարտ այստեղ ներկայացնում եք ձեր դիրքորոշումը, չնայած նրան, որ ասում եք, որ 60% պետք է ունենաք, ես կարծում եմ, որ նույն այդպիսի հանդարտ կեցված, եթե դուք ունենայիք, երբ որ խոսում եք ձեր քաղաքական հակարակորդների հետ, այդ դեպքում կարելի էր հասկանալ, թե ինչու է մեզ մոտ լինելու իսկ ձեր ասած քաղաքական համերաշխությունը, բայց մենք այսօր կանգնած ենք մեկ այլ փաստի առաջ, դուք արդեն 4 օր 21-ից սկսած վերցրել եք, եթե չեմ սխալվում, կենտրոնական հրապարակը հանրահավաքներ կազմակերպելու համար։ Այդ պարագայում ինչին եք պատրաստվում։ Պարոն Սարգսյան, տիկին Տոնոյան, խնդրեմ, հետո պարոն Բագրատյանը։ Ես ուզում եմ ասել, որ արդեն քարոզարշավի ընթացքում ընտրության վերջնարդյունքները գնում են դեպի կեղծիքի, որտեղ օգտագործվում է մասայաբար օգտագործվում է պետական ռեսուրսը։ Մենք տեսնում ենք, թե ինչպես է կազմակերպվում իշխող կուսակցության կողմից քարոզարշավը, եւ հետեւաբար հավատալ, որ դրանք լինելու են արդար, հնարավոր չէ ուղղակի, եւ դիմում եմ մեր ընտրողներին եւ հորդորում եմ, որ նրանք պետք է հասկանան, թե ում տան իրենց ձայնը, որպեսզի չգնա բախումների, եւ մեր առանց հետ էլ այս դժվար կացության մեջ գտնվող ժողովուրդը չգնա եւս մեկ արյունահեղության, եւ ընտրելուց առաջ լավ մտածի։ Շատ լավ, պարոն Բագրատյան, հետո պարոն Սարգսյան, հետո պարոն Մարությունյան։ Իմ դուրը չի գալի այդ խոսակցությունը 60%։ Եղել է, որ ասել են 80%, ես ինչա, հիմա ով դառնում է երկրի ղեկավար, պիտի տոկոս խփի։ Ինչի համար պիտի 60% տանակ։ Հանձնարարություն։ Նրա համար, որ 3 տարում տնտեսությունը գումարային աճել է 5%-ով, տարեկան 1.5-1.6%, նրա համար, որ 7% թոշակ եք բարձրացրել, 5.9% գինը բարձրացրել, 3 տարում 1% թոշակ եք բարձրացրել, ու հետո թմբկարում եք նույնիսկ ձեր ծրագրում, նրա համար, որ տվել եք 11000 քառակուսի կիլոմետր հող, նայեք հայոց պատմությունը, ձեզից ավել ով է հող տվել։ Ես մեկ մտաբերում եմ, մեկ վասակցություն ունեցին, բայց չգիտեմ, նա հերոս է թե իրականում թե վախ բան է եղել։ Մեկել Պետրոսի գետատախտա տողիկոսին։ Մեր քյուսական տարածները, որ մեր ազգը ապրում է, դրված է հերթական անգամ։ Մեծ հայկից էլ բաց չմնաց, մի հատ Հայաստանի Հանրապետությունը, որ նայում ես քարտեզին, ոչ թե սասիսկան դի արդեն։ Այս սասիսկան էլ քերում ենք։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան։ Ես ռեպլիկի կարգով ասեմ, որ չի կարելի 2008 թվականին համեմատել ապագա ընտրությունների հետ, որտեղ բացարձակ այլ իրավիճակում են գտնվում։ Հիմա մենք պատերազմից հետո իրավիճակում ենք, եւ ես համոզված եմ, որ Հայաստանի քաղաքական դաշտում գործող քաղաքական լիդերներից բոլորը հասկանում են հետընտրական գործընթացներում ստաբիլության խախտման հետևանքները։ Այս պատճառով ես գտնում եմ, որ որևէ հետընտրական պրոցեսներ չեն լինի, կիսում եմ պարոն վարչապետի տեսակետը, եւ համարում եմ, որ 2008 թվականին ընտրությունները խախտվել էին, եւ ես Հրանտ Բագրատյանը եւ պարոն Փաշինյանը, երբ որ այնտեղ էինք, ճիշտ էինք արել, որ այնտեղ էինք։ Պարոն Մարությունյան, հետո պարոն Փաշինյան։ Ես էլ եմ կարծում, որ դուք որենտեղ եք, ճիշտ եք, կարևոր ընտեղ եք, ես ուրիշ բան եմ ասում։ Ես ինչու իմ տղայի վրա հումարեցի։ Ես ուզում եմ ասեմ, եւս քանի 13 տարի մենք պետք է սպասենք, որ
այս հարցը, այս այսպես կոչված ռազմորկան երկրում տեղի ունենա։ Շուրջ 13 տարի Հայաստանը յետ է ընկնում եւ շաունակաբար այս խնդրը չի ավարտվել եւ դերակատարները նույն մարդիկ են, ուղղակի տեղերն ա փոխվել։ Այն ժամանակ կառավարական դաշաներում ուրիշ մարդեր ապրում, հիմա ուրիշ մարդ ապրում, այն ժամանակ նրանք էին նստածնում, հիմա այս մի կոմիս են նստածնում։ Իմ ասած նայն է, որ կարող ենք վերջ տալ այս ամեն ինչին եւ սկսել մեր երկիրը շենացնել։ Եվ ես կարծում եմ, որ այս պատերազմի պարտությունը դրվել է այն ժամանակ, եթե մարտի 1-ի արհավիրքը չլիներ, մենք ընդհանրապես այլ երկրում կարող ապրեինք, Հայաստանը կարող Ադրբեջանի հզոր երկիր լիներ։ Եվ ես իմաստով եմ ես ասում, որ կարող ենք դասեր քաղենք մարտի 1-ի դեպքերից, բոլոր կողմերին ասա վերաբերվում, եւ դա տեղի չունենա։ Դուք հարաբերակներում եք եղել պարոն Սարգսյան, ես էլ իրավապաշտպանությունով եմ զբաղվել, այցելել եմ բոլոր բանտարկյալներին եւ նրանց Եվրոպի ավելացման քննարկումը խնդրենք պարոն Փաշինյանը, հետո պարոն Գալստյանը։ Մենք հասկանանք, պարոն Մարուկյան, մի ուղղություն, որ Հայաստանը ավտորիտար կառավարման համակարգի ցանցում է կատարում դեպի դեմոկրատական կառավարման համակարգ։ Երբեք Հայաստանի Հանրապետությունում ընդդիմությունը խոսելու այնքան հնարավորություն չի ունեցել, ինչպես ինչքան այսօր։ Բացեք հեռուստատեսային ալիքները, փոխեք։ Մեծամասնությունը ալիքների ընդդիմադիր են։ Երբեք տեսել որ գործող վարչապետը, վարչապետի պաշտոնակատարը գա քաղաքական բանավեճի ընդդիմության ներկայացուցիչների հետ։ Չի եղել այդպիսի բան, որ ասում են պետական ռեսուրսները օգտագործվում են, չեն կարող նշել ոչ մի օրինակ։ Ընդհակառակը այսօր մենք ակնհայտ տեսնում ենք, որ ապօրինի ձևով պետական ռեսուրսները օգտագործվում են տեղական ինքնակառավարման մարմինների այն ղեկավարների կողմից, ովքեր աջակցում են ձեր նշած ընդդիմադիր թեկնածուներին, հողեր հանձնելու մասին է խոսվում։ Ուրեմն Սերժ Սարգսյանը դեռևս 2017 թվականի նոյեմբերին հարցազրույց է տվել եւ բոլորը կարող են հենց հիմա հեռուստադիտողները բացել եւ YouTube-ում գտնել, որտեղ ասում է, մենք Ադրբեջանին ասել ենք 7 շրջանները ձեզ ենք տալիս, դուրս են գալիս, Ադրբեջանը ասելա չէ։ Այդ հողերի հարցը ինչի է այսօր շատով։ Պարոն Գալստյան, հետո պարոն Սարգսյան։ Պարոն Գալստյան։ Ցանկանայի ասել հետևյալը, որ շատ լավ կլեր, որ ընտրությունները չկերծվեր, չնայած նախադրյալները մի քիչ այլ են, որովհետև ի սկզբանե վարչական ռեսուրսները օգտագործվում են, նույնիսկ կարող եմ օրինակնել բերեմ, վարչապետի պաշտոնակատար Արցակուրտի դիմումը գրեց նախընտրական քարոզչությունը սկսելուց 2 օր հետո, արդեն իսկ խախտում ակնհայտ է, համաձայնվել պարոն վարչապետի ժամանակավոր պաշտոնակատարի հետ, եթե վաղը մենք քաղաքացիական պայմանագիր կուսակցության հայտարարագրում տեսնենք դիցուկ 400 ավտոմեքենա եւ իրենց կուսակցության անդամ 1000 ոստիկան, որոնք իրեն ուղեկցել են դեպի Սյունիք։ Ամեն դեպքում նշած սպաստերը լուրջ մտավախություն են առաջացնում ընտրությունները։ Ժամանակը սպարվեց, ժամանակը ցանկացած սպարվեց, դուք չհասցրեցիք, պարոն Սարգսյան։ Հիմա մենք անցնենք ավելացրեք, չեք ուզում ավելացնեք։ Չէ, 7 րոպե, ամեն եթե բոլորին ավելացնենք, այդ հավասարության սկզբունքը կկորի։ Հիմա մենք ցանկանում ենք մյուս հարցը տալ ձեզ, հավանաբար սկսենք պարոն Բագրատյանից։ Պարոն Բագրատյան, մեր երկրի հիմնախնդիրներից, շատ ծանր հիմնախնդիրներից մեկը, որը ցավոք սրտի շատ չի դառնում պոլեմիկայի թեմա, դա դեմոգրաֆիան է, ծնելիությունը։ Հաղթանակի դեպքում ինչպես է կանելու, որ մեր ազգաբնակչությունը շատանա, որովհետև եթե մենք շարունակենք քչանալ, ամեն ինչ անիմաստ է։ Խնդրեմ, մեկ րոպեն գնաց։ Վերջի 120 տարվա դեմոգրաֆիկ շարքեր բոլոր հետազոտությունները ինստիտուցիոնալ են, շատերը օգտագործում են այդ բառը առանց հասկանալու։ Հայաստանում ընդհանրապես համեմատաբար բարձր ծնելիություն կա, իմացեք, ոչ պակաս, քան թե Ադրբեջանում։ Հայաստանի խնդրը արտագաղթն է։ Այդ խնդրը դեպ ավելի խորն է Վրաստանում, որտեղ 5.5 միլիոնից մնացել է 3.6 միլիոն։ Դեմոգրաֆիան կյանքը ցույց է տալիս, խուսափելու դեմոգրաֆիկական անդունդից, հայրը սիրում են երեխաներ, սիրում են ընտանիք պարկասո, պետք է պարզապես ունենալ լավ տնտեսական աճ։ 5% տնտեսական աճի դեպքում արտագաղթը կտրուկ նվազում է, 7%-ից սկսած սկսվում է ներգաղթը, 10%-ից սկսած սկսվում է բումը։ Պլյուս կոնկրետ դեմոգրաֆիական քաղաքականություն, չպետք է խնայել փող, մանավանդ մենք մոնոէթնիկ ժողովուրդ ենք, երեխայի համար կարելի է տալ 5, 10, նույնիսկ մինչև $15,000 մեկ երեխի ծննդի համար, եւ այս գլխից ապահովել կապիտալը, երեխու կապիտալը նրա ամբողջ կյանքի համար։ Շնորհակալություն։ Նախ ես ուզում եմ տնտեսության հետ կապված նախորդ ռեկլիկին պատասխանել, արձանագրելու համար, որ 2019 թվականին Հայաստանի Հանրապետությունը արձանագրել է Եվրասիական տարածաշրջանում ամենաբարձր տնտեսական աճը, սա առաջինը։ Երկրորդը, ժողովրդագրական բնագավառում մենք շատ կարևոր եւ արդյունավետ ծրագրեր ենք իրականացրել եւ իրականացնում ենք, եւ հիմա
արդեն իսկ որոշել ենք, որ 2022 թվականից ծնված յուրաքանչյուր երեխա երրորդ եւ հաջորդ յուրաքանչյուր երեխա ընտանիքի միջև 6 տարեկանը պետության կողմից կստանա ամիսը 50,000 դրամ աջակցություն։ Ես ուզում եմ հիշեցնել, որ մենք առաջին երեխայի նպաստը ծննդյան օգնությունը 6 անգամ ավելացրել ենք 50,000-ից դարձնելով 300,000 դրամ, երկրորդ երեխային կրկնապատկել ենք, բոլոր երեխաների ծնվելու պարագայում մենք ամբողջ գումարը ծնողը հնարավորություն ունի վերցնել ամբողջությամբ, նաև իրականացրել ենք հիպոթեկային վարկի փոխհատուցման ծրագիրը, նաև ուզում եմ հիշեցնել, որ միջև 2 տարեկան երեխայի միջև 2 տարեկանը դառնալու նպաստը կրկնապատկել ենք եւ գյուղական համայնքներում մտցրել ենք նաեւ այն ծնողների համար, ովքեր չեն աշխատում։ Պարոն Գալստյան, մենք կարծում ենք, որ իշխապած ծնելության հետ կարելի է վերաբացել վերջին 3 տարվա ընթացքում փակված բոլոր ծննդատները, փորձել առողջապահության մակարդակը սկզբնական բերել, հարցնել այնպիսի մակարդակի, որպեսզի նորածինները չմահանան եւ նոր մայրերը իրենց նույնպես չմահանան։ Առաջերտին կարծում այդ հարցով պետք է զբաղվել։ Ինչ վերաբերում է նշած թվերին, ի որքան էլ որ գումարը բարձրացրել են, ամեն դեպքում ծնելությունը չի աճում, կարելի ասել, որ այս պահին խնդիրը ավելի խորն է եւ արմատականա, քան ստզուտ գումարով դա խրախուսելը։ Այսքան։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան։ Ժողովրդագրական խնդիրը լուծվում է միայն ոչ թե միայն այն բանով, որ նպաստ ենք ավելացնում կամ չգիտեմ որևէ գումար, չնայած ինձ համար զարմանալի է, թե տնտեսական աճը ուր գորավ, որովհետև տնտեսական աճը պետք է տար արդյունաբերության զարգացում եւ գյուղատնտեսության զարգացում։ Իսկ այն, ինչ որ հիմա մենք ունենք սպասարկող հատկապես ոլորտն է զարգանում, դա ոչինչ մեզ չի ավելացնում։ Երկրորդը, մենք պետք է իմանանք, որ ժողովրդագրական այս վիճակը իհարկե առաջին հերթին դա արտագաղթի պատճառով է, որը շարունակում է լինել, եւ ուրեմն կնշանակի մենք պետք է ունենանք այնպիսի աշխատատեղեր, որոնք պահպանեն մեր երիտասարդներին այստեղ։ Մենք պետք է երիտասարդ ընտանիքին համապատասխան պայմաններ ստեղծենք, դա բնակարանի տրամադրումն է, դա համապատասխան մասնագիտական որակավորում ստանալն է եւ իհարկե բարձր աշխատավարձը։ Այս առումով մենք չենք տեսնում, որ կա որևէ արդեն մշակված կամ մշակվող այնպիսի ծրագիր, որը իսկապես նախանշում է այդ ուրեմն ընթացքը, եւ ամենագլխավորը պետական պարտքը, որը այսօր արդեն 63.5% է հնայի նկատմամբ, սա ամենագլխավոր հարցերից մեկն է, որը որ մեզ տնտեսական աճ թույլ չի տալիս ունենալ, եւ այդ պարագայում պետական պարտք վերցնել եւ մսխել, դա արդեն նշանակում է, որ նորից ավելի մեծ ծանր հարցերի տակ դնել հանրապետությունը։ Ես ընդհանրապես մտածում եմ, որ մենք ավելի խորը պետք է նայենք եւ խորքային պատճառները գտնենք դրա, որովհետեւ 30 տարում մեր ստեղծած պետության մեջ մենք երբևէ պետությամբ չենք դարձել դեպի ընտանիք, ընդհանրապես հարյուրավոր տարիներ շարունակ հայ ընտանիքը պարփակվել է իր մեջ, որովհետեւ ունեցել է թշնամի իշխանություն եւ ամբրոց ընտանիք է դարձել, որպեսզի կարողանա իր ինքնությունը պաշտպանել։ Հետևաբար, երբ որ մենք ունեցանք արդեն պետականություն եւ անկախություն, պետությունը պետք է ամբողջ հայացքով դառնար դեպի ընտանիք, եւ պետք է ընտանիքը վերցներ իր հատուկ ուշադրության տակ, որպեսզի ընտանիքը բացվեր եւ պետությունը ընկալեր որպես իր մեծ ընտանիքը։ Սա չի եղել, որը եւ բերել է անընդհատ հավատի անկմանը պետության նկատմամբ, որովհետեւ պետությունը ընտանիքից ուզել է ընդամենը 2 բան՝ հարկ եւ զինվոր։ Եվ ընտանիքը պետության հետ չի մտել բարեկամական եւ հավատի դաշտ, հետեւաբար չել վստահել, որպեսզի 2 զավակից կամ 3 զավակից ավելին ունենա։ Եվ որ հարաբերությունները կկառուցվեն շատ ավելի ճիշտ, եւ պետությունը իր առաջին համարմեկ հոգացության ներքո կվերցնի ընտանիքը, այս դեպքում արդեն ընտանիքը հավատ կունենա ապագայի նկատմամբ եւ բնականաբար զավակներն էլ կշատանան։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, խնդրեմ 1 րոպե։ Ես կուզենայի ասել նախ, որ այդ 30 տարիների ընթացքում մենք նաեւ ձեռքբերումներ ենք ունեցել եւ այդ մասին պետք չի մոռանալ։ Սա մեկ։ Երկրորդ, դեմոգրաֆիական աճ ունենում են այն երկրները, որտեղ անվտանգությունը ամբողջությամբ ապահովված է։
իսկ 21-րդ դարում անվտանգ են, անվտանգության հիմնական բաղադրիչը դա հզոր տնտեսություն ունենալն է։ Կունենանք հզոր տնտեսություն, կուզենանք գումարներ թե սոցիալական խնդիրների համար, թե կրթական համակարգի համար, թե բանակի համար եւ թե դեմոգրաֆիական աճի համար։ Չենք ունենա հզոր տնտեսություն, այդ խնդիրները չենք լուծի։ Իսկ հզոր տնտեսություն մենք կարող ենք ունենալ մի պարագայում, եթե ռացիոնալ օգտագործենք մեր բնական ռեսուրսները, մեր Աստծո կողմից մեզ տված բնական հարստությունները, ի նկատի ունեմ մետաղական հանքավայրերը եւ ջրային ռեսուրսները։ Շնորհակալություն, պարոն Մարուկյան։ Խնայում եմ ես ժամանակս։ Հա, շնորհակալ եմ, տեսեք, պարոն Բագրատյանը արդեն նշեց, ես համաձայն եմ ցնելության հետ կապված եւ այստեղ դեր տնտեսական աճի հարցն էլ կա, բայց ուզում եմ ասել, եթե երկիրը շարունակի մնալ ներքաղաքական այն ճգնաժամի մեջ, որտեղ որ մենք կանք, տնտեսությունը ինչպես կարող է զարգանալ մի երկրում, որտեղ ամենօրյա ռեժիմով ցնցումներ կարող են լինել, ցույցեր կարող են լինել, ամենօրյա ռեժիմով բողոքիացիաներ, ճանապարհները փակվել, անորոշություն, այսինքն այդ իրավիճակում մենք ո՞նց ենք պատկերացնում, որ կարող է տնտեսություն զարգանալ, որից հետո մարդիկ տրամադրվեն, ընտանիք կազմեն։ Եվ ահա պարոն Բագրատյանը նշեց արտագաղթի հարցը, միանշանակ արտագաղթը առաջին տեղում է, եւ արտագաղթը հիմա մեծ տեմպերով աճ է ապրում ըստ ներկայացված տվյալների եւ դրան գումարած նաեւ սպասվում է արտագաղթ նաեւ ընտրություններից հետո։ Որտեւ եթե երկրում մեր նշած ազգային համաձայնությունը, միասնությունը չստացվի, մեծ արտագաղթ է սպասվում, ես ամենաշանակ ասում եմ։ Շնորհակալություն եմ ցանկանում հայտնել ժամանակը ճիշտ օգտագործելու եւ սահմանները պահելու համար։ Պարոն Բագրատյան, հիմա ասում ենք հարցերին, հետ խնդրեմ։ Ես հարցերը բայց կուզեմ։ Պարոն Մարոյան, գնեք, ինչ էիք ասում։ Հիմա քննարկումը, չի՞։ Չէ, հիմա քննարկման փուլն է։ Քննարկում ես չեմ խոսել, դուք։ Հա, հիմա դե հերթա, դուք հետո պարոն։ Մի օրեն տվեք ինձ, հա։ Ես ուզում եմ ասել, որ վարչապետի պաշտոնակատարը իմանա 18 թիվ տնտեսական աճ 5.2%, 19 թիվ 7.6%։ Պարոն Բագրատյան, գնեք, բայց դուք խոսել եք ծնելության։ Դուք ինձ հարց եք տվել, դուք եք ինձ հարց տվել, իսկ քննարկմանը չի իմանա։ Չէ, մենք հարց տվեցինք, բոլորը 1-1 րոպե պատասխանեցին։ Դուք սավարտեք, դուքս սավարտեք։ Դուք պետք է հարց ուղեք։ 20 թվին եղել ամենամեծ անկումը։ 3 տարում եղել է 5% աճ։ Սա բացարձակ ճշմարտ, ամբողջ աշխարհում չի։ Աշխարհի թիվը 3.9%-ը, մեր մոտ 7-8, Ադրբեջանում 4, Ռուսաստանում 4։ Գներեք, բարոյ, գներեք։ Եկեք կանոնները պահենք։ Պարոն Բագրատյան, կանոնները պահենք։ Հիմա ձեր հարցի հերթն է, խնդրեմ, ու՞մ եք ուղում ձեր հարցը։ Ինձ եք հարցնում, ո՞ւմ ուզում եք։ Ձեզ հարցնա, ո՞ւմ ուզում եք։ Ես հարց չունեմ։ Ներկաների։ Ձեր, հա, այդ, այտենց, հարցնա։ Ո՞ւմ եք տալ։ Լավ, ես հարցս ուզում եմ տալ իմ վաղեմի բարակամ Արամ Սարգսյանին։ Արամ Գասպարի, դուք շատ բաներ եք ունենում ելույթներ արտաքին քաղաքականության մասով։ Ես խնդրում եմ հետաքրքիր վերլուծություններ։ Ես խնդրում եմ մի հատ նաև նանով որ ավելի փորձառու եք, էլի։ Մի հատ ասեք մեզ, էլի, ստրատեգիան ուր պիտի գնա, ինչ պիտի գնա, ո՞նց անենք, որ ճիշտ adekvat արտաքին քաղաքականությունը, ո՞րն է ծախողումները, որ կան։ Ծախողումը, չէ՞, հանրապետության 25%-ը կորցել է։ Պարոն Սարգսյան, մեկ րոպե։ Ծախողումների արդյունքը արտաքին քաղաքականությունում, այս էլի նորից շեշտում եմ 30 տարվա դարաշրջանը, որ մենք արտաքին քաղաքական դոկտրին այդպես էլ չենք մշակել։ Աշխարհը չգիտի Հայաստանը ինչ է ուզում, որ ուղղությամբ է գնում, ինչ նպատակներ է իր առջև դրել, ինչ պարտավորություններ է վերցնում, ինչ է նշանակում դաշնակից լինել, դաշնակցային հարաբերությունները ինչ բովանդակության պետք է լինեն, պայմանագրային բազան դա բավարար չի։ Այ տասնյակ այսպիսի հարցեր։ Ինչ վերաբերում է թե նրան, ես հիմա նայում եմ այս քարտեզին, որը մեր առջև է։ Տիկին Տոնոյանի հետ մենք արդեն քննարկեցինք։ Արդեն Արցախից հրաժարվել ենք։ Ադրբեջանը առանց որևէ վարանելու Արցախը նշում է իր որպես իր կազմում մեջ։ Ինչու՞, որովհետև Հայաստանը առ այսօր չի ճանաչել այս տարիների ընթացքում, նորից եմ կրկնում, 30, չի ճանաչել, որ Արցախի հանրապետությունը ձևավորվել է կանոնավոր ձևով, օրենքին համաձայն, մի վարկյան եմ խոսում։ Ժամանակ, հա, ասեք։ Եվ դա մեր, օրինակ, մեր կուսակցության ամենաառաջնային խնդիրներից է լինելու խորհրդարանում ներկայացնել որոշում, որ մենք պարտավոր ենք ճանաչել նրա լեգիտիմությունը եւ անկախությունը Ադրբեջանից։ Պարոն Բագրատյան, հիմա դուք 1 րոպե ժամանակ ունեք պատասխանելու։
Բայց նախքան ձեզ 1 րոպեն ես ասեմ, քանի որ մեր հյուրերը հաճախ են քարտեզին անդրադառնում, սա այն քարտեզն է, որտեղ անցկացվում են ընտրությունները։ Քանի որ Արցախում ընտրություններ չեն անցկացվում, դրա համար չկա Արցախ։ Հա, միայն դրա համար։ Սա մեր ընտրական, քանի որ մենք ժողովուրդ եկեմ, եթե նկատել եք, մենք հարուզարշավ ենք եւ ընտրություններ են Հայաստանում, սա ընտրական, այսպես ասած, աշխարհագրական միջավայրն է։ Պարոն Բագրատյան, կարող եք 1 րոպե արձագանքել պարոն Սարգսյանի ասացին։ Ես համաձայն եմ։ Ես սպասում էի Արցախի ճանաչման հարցը բարձրացվեր։ 3 անգամ նախորդ խորհրդանում եմ բարձրացրել հարցը։ Իրանց հետ եմ բարձրացրել մի քանի անգամ։ Նույնիսկ սեպտեմբերի 27-ին գրի, այսօր եւս ճանաչեք Արցախը։ Հիշում եք, երբ որ Ռուսաստանի նախագահն ասում էր Հայաստանը սկի չի ուզում ճանաչի։ Ես ուզում եմ, որ մենք սրա վրա կենտրոնանանք։ Ես ուզում եմ ասել, եթե կփորձեք փրկել Ղարաբաղը, ես ձեր հետ եմ։ Բայց ախպեր, եկեք ճանաչենք Ղարաբաղը։ Հասկանում եք, չանենք ոչ մի որ, որևէ մեկը չի ճանաչում։ Եթե չեն կարող, ես ի՞նչ բլա-բլայա։ Այդ ինչ են զինվոր ուղարկում, այդ ինչ են մարդիկ սպանվում։ Արդյունքը ո՞րն է։ Այս նոր խորհրդարանի, նոր պետության, որ հույսով են բոլորովին նոր ուժեր կգան եւ այդ 60%-ը բոլորովին ուրիշները կվերցնեն, առաջի քայլը կլինի եւ դա կոչեվերույի այս ժողովրդին, որ մենք ճանաչում ենք այն ինչ մնացել Արցախից։ Շնորհակալություն։ Այսքան պետքա ճանաչենք առանց Շուշի։ Ոչ, ոչ, Արցախի հանրապետությունը լղիմի պատմական տարածքով օկուպացված տարածք է դա։ Խնդրեմ, պարոն Փաշա։ Ուրեմն տեսեք, վերջին 44-օրյա պատերազմից հետո շատ հաճախ անդիմության ներկայացուցիչները ինձ մեղադրում են նրանում, որ ես ասել եմ Արցախը Հայաստանը եւ վերջ եւ դրա պատճառով պատերազմ հասկսել։ Այսինքն, եթե իրենց տրամաբանությամբ այդ նախադասության պատճառով պատերազմ հասկսել, Արցախը ճանաչելու արդյունքում պատերազմ չէր սկսելու։ Բա հիմա որ ասում են Արցախը ճանաչենք, Արցախը ճանաչելու արդյունքում պատերազմ չի սկսելու, սա հստակ ասենք ինձ համար ակնհայտ է, որ սա հստակ պատերազմի ընտանող դիրքորոշում է, որովհետև այստեղ շատ կարևոր է, որ այո, ես այսօր էլ հայտարարել եմ, որ Արցախի հարցը, ինչպես ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահները իրենց հայտարարությամբ նշել են, լուծված չէ եւ պետք է լուծվի բանակցային լիարժեք գործընթացի վերականգնման միջոցով, եւ Հայաստանը պատրաստ է, ընդունում է ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահների առաջարկը օր առաջ սկսել բանակցություններ Արցախի կարգավիճակի ճանաչման շուրջ, եւ մեր դիրքորոշումն է ներողություն, մի ընդհանուր մի վարկյան դիրքորոշումն է, որ Արցախի կարգավիճակի ճանաչման հիմքում պետք է դրվի անջատում հանուն փրկության սկզբում։ Պարոն Մարուկյան, ես Պարոն Մարուկյան, հետո Տիկին Տոնոյան։ Ես համաձայն եմ, որ Արցախը, երբ որ մենք ճանաչեինք, պատերազմ սկսվեր, կիսում եմ պարոն Փաշինյանի կարծիքը, եւ ուզում եմ ավելացնել, որ սեպտեմբերի 27-ին վաղ առավոտյան, երբ որ պատերազմը սկսվեց, կառավարությունը պարոն Փաշինյանի գլխավորությամբ հայտարարեց ռազմական դրություն և հատուկ նիստ գումարվեց ազգային ժողովում, ես առաջին հարցը տվեցի պարոն Փաշինյանին եւ ասացի. մենք մինչև հիմա վախենում ենք, որ պատերազմը կսկսվի, դրա համար չենք ճանաչում։ Պատերազմը սկսվել է, պարոն Փաշինյան, ճանաչենք Արցախը։ Պատասխանը եղավ հետեւյալը, որ այո, միգուցե սկսենք քննարկումներ, 44 օր անցավ, նաեւ ԱԺ նախագահին առաջարկեցի ճանաչման մասին լսումներ անենք, ոչ մի բան չեղավ։ Եվ այդպես էլ մնաց։ Շատ լավ, հիմա Տիկին Տոնոյանը, հետո պարոն Սարգսյանը, խնդրեմ։ Ես ուզում եմ խոսել այսօրվա իրավիճակի մասին։ Մենք այսօր խոսում ենք Արցախի ճանաչման մասին, միջդեռ այսօր մենք մեր սահմաններում այնպիսի իրավիճակ ենք ստեղծել, համագործակցելով, կարծում եմ, Ադրբեջանի հետ, որ ընդհանրապես Արցախի մասին խոսույթը վերացել է, եւ մենք մոռացության ենք ուղակի մատնել, հանրության մեջ չկա այլևս Արցախի մասին։ Մենք Սյունիքի շուրջ այնպիսի վտանգավոր իրավիճակ ենք ստեղծել, որ միտումնավոր մոռացության տանք Արցախի խնդիրը, եւ իմ համոզմունքն է սա, համենայնպես մեր ուժի համոզմունքն է սա, որ այս իշխանությունները ոչ նպատակ ունեն, ոչ էլ լուծելու են այդ խնդիրը, այդ խնդիրը պետք է լուծեն նոր ուժեր, որոնք պետք է գան եւ նոր գետի սկսելով ամեն ինչը վերականգնել, եւ Արցախի ճանաչումը եւ Արցախի ինքնորոշման խնդիրը արդեն Հայաստանի եւ Արցախի հարաբերությունները կառուցեն նորովի, եւ այս իշխանությունը, որը հիմա ասում է, եթե ասեի, թե կլիներ պատերազմ, պատերազմը սկսվեց, ասեիք, թե չասեիք, ուրեմն ճանաչեիք, ես համաձայն եմ պարոն Մարուկյանի հետ, ուրեմն ճանաչեիք։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան։ Պարված է ձեր ասելիքը։
Մենք պետք է դուրս գանք այն իրողություններից, ինչը գոյություն ունի։ Իսկ գոյություն ունեցող իրողություններով Արցախի հարցը քննարկվել է Մինսկի խմբի եռանախագահողների դաշտում։ Այսօր Մինսկի խմբի եռանախագահողներից Միացյալ Նահանգները գտնում է, որ կարգավիճակի հարցը լուծված չի եւ այն շուտապույտ լուծում է պահանջում։ Կարգավիճակի հարց է ուզում նաեւ Ֆրանսիան, Ռուսաստանն ասում է, այո, կարգավիճակի հարց կա, բայց այսօր ավելի կարևոր է խաղաղությունը։ Այսինքն երեք ուժերն էլ գտնում են, որ Արցախի կարգավիճակի հարցը օրակարգում է։ Հետևաբար մենք պետք է գնանք այդ ճանապարհով, խնդիրը դնենք հարցը լուծել Մինսկի խմբի եռանախագահողների դաշտում, եւ ես համոզված եմ, որ Արցախը նախկին լղիմ սահմաններով կարող ենք հետ վերադարձնել, եթե խելքներս, գլուխներս ավակենք եւ երկիրը ներսից ցնցումների չտանենք։ Շնորհակալություն։ Դուք ինձ Պարոն Բագրատյան, խնդրեմ, հետո պարոն Սարգսյան։ Պարոն Բագրատյան, կարճ։ Կարճ, ասել եք, չեք ճանաչում, հարցակվեց էլ Արցախից մնացել է 2500 քառակուսի կիլոմետր, 12600-ից։ Չեմ հասկանում։ Ընդեղ զինվոր գնալու է, թե չէ, մենք պիտի այսօր Արցախցուն նայենք, ասենք ինչա։ Ես չեմ կար Արցախցուն ասեմ, գիտես, որ քեզ ճանաչեմ, պատրաստ կլի, ու մեզ կծեցեն, մեզ կտպեն։ Այ քեզ բան։ Մեջքի պիտի տանք դիմանանք։ Ճանաչեմ, չճանաչեմ, մեր թշնամին, աչիս 10 միլիոնա, ձախից 80 միլիոն, 85 միլիոն։ Այ քեզ բան, կամ որ նշանակումա ճանաչել, դաշնակումա բանակցությունը վերջո ասեց։ Ես ճանաչում եմ։ Դու միջազգային հանրություն վեկալ քո լուծումը դուր։ Բան չանեք, այդ արտահայտությունները, մտքերը չփոխակերպեք։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան։ Ես այս 1 րոպեվա ընթացքում չհաջողվեց ինձ ներկայացնել այն, որ ոչ թե քաղաքական բանակցությունների մասին է խոսքը, քաղաքական դիրքում, այլ իրավական դաշտում, ինչը մենք առաջարկել էինք նաև վարչապետի պաշտոնակատարին ընդամենը 3 տարի առաջ։ Խնդիրը հետևյալն է, մենք պետք է փոխենք այդ ուղեգիծը, մենք պետք է ներկայացնենք միջազգային հանրությանը, թե ինչու է Արցախը հայկական բնորաններից մեկը։ Դրա համար կան բոլոր իրավական փաստաթղթերը, ինչը չունի Ադրբեջանը։ Ես բանակցային գործընթացի բավական մեծ փորձ ունեմ եւ ես ձեզ ասում եմ, մենք ճիշտ քաղաքական գիծ տանելու ժամանակ երբևիցե չենք պարտվել։ Եթե մենք չենք ճանաչում, նորից եմ կրկնում, մենք չենք ասում ամբողջական, մենք ճանաչում ենք Արցախի Հանրապետության ձևավորման օրինականությունը, համապատասխանությունը միջազգային իրավունքի նորմերին եւ խորհրդային միության օրենքին, մի վարքյան։ Եվ դրանով հնարավորություն ենք տալիս, որպեսզի նա հետո արդեն իրականացնի իր ուրեմն ինքնորոշման իրավունքը հանրակրթվելով։ Մինչ այդ ինքը չի էլ կարող դառնալ։ Արցախը էլի մարդիկ կան, պարոն Գարցյան, կարճ, հետո պարոն Փաշինյան։ Արցախը կարող էր ճանաչվել 1994 թվականին, երբ որ Հայաստանի Հանրապետության դիրքերը բավականին ուժեղ էր։ 1. Արցախը կարող էր ճանաչվել մոտակա 5 տարին, մինչև 2000 թվականը։ Արցախը կարող էր ճանաչվել քարորյա պատերազմի 4 օրերի ընթացքում, Արցախը կարող էր ճանաչվել 44 օրյա պատերազմի ընթացքում։ Բայց այսօրվա դրությամբ Արցախի ճանաչումը նորից ստանալու նոր էսկալացիա է։ Եթե մենք այսօր ճանաչենք Արցախը, վստահ եմ ներկա քաղաքական իրավիճակի պահպանման դեպքում առիթ կունենանք ճանաչելու սյունիքը կամ Փաշինյան։ Ես ուզում եմ արձագանքել պարոն Մարուկյանին, ինքը ճիշտ է, որ այդպեսի առաջարկ եղել է եւ ես էլ խոստացել եմ, որ ամենալուրջ ձևով այդ առաջարկը կքննարկվի։ Բայց ուզում եմ ասել, որ վերլուծությունը եւ մեր միջազգային կոնսուլտացիաները ցույց են տվել, որ եթե Արցախի ճանաչմանը նախորդած շրջանում պետք է կանգնեցնել Ադրբեջանի բանակը։ Եթե մենք առանց Ադրբեջանի բանակը կանգնեցնելու ճանաչեինք Արցախը, մենք չենք կարող պատերազմը կանգնացնել այն բնագծերում, որում մենք կանգնեցնել ենք, եւ սա է իրողությունը։ Եւ հաջորդ իրողությունը, որի մասին մենք ասել, ի վերջո Արցախը ճանաչելու մասին այսպես խրոխտ խոսալ, այն բանից հետո, երբ 98 թվականին Արցախը բանակցային սեղանից դուրս վռնդելը հայկական կողմի նախաձեռնությամբ եւ միջազգայինորեն ճանաչված միակ կարգավիճակից նրան չզրկելը դատապարտել ուղղակի կներեք մի փոքր տարօրինակ։ Շնորհակալություն, պարոն Փաշինյան։ Հիմա մենք էլի մեկ հարց։ Շարունակենք հերթական հարցով։ Ձեզ, պարոնայք։ Քանի որ խոսեցինք Արցախի մասին, Արցախի հիմնադրի մասին, խոսենք նաեւ ռազմագերիների մասին, քարորիա պատերազմի արդյունքում Ադրբեջանում հայտնված, ինչպես եք վերադարձնելու Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիներին, որն է ձեր քաղաքական ուժի բանաձևը այս հիմնախնդիրը լուծելու հարցում։ Պետք է սկսենք պարոն Փաշտյանից, բայց պարոն Բագրատյան, ձեզ օպերատորները խնդրում են չզբոսնել, որովհետև կադրից դուրս եք ընկնում, հետո հա ձեր ոտքը ցավում է, լավ։ Խնդրեմ։ Գիտեք,
Աստեյության մենք ունենք հստակ իրավիճակ, երբ ողջ միջազգային հանրությունը հստակ դիրքորոշում է արձանագրվել, որ գերեվարված բոլոր անձինք պետք է վերադարձվեն Հայաստանի Հանրապետությանը, եւ այս դիրքորոշումը պաշտպանում են ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահները, եւ մենք փառք Աստծո հանրություններից առաջ կարողացանք վերադարձնել մեր 15 գերեվարված եղբայրներին, եւ նույն տրամաբանությամբ միջազգային գործընկերների հետ համագործակցությամբ մենք շարունակելու ենք այդ գործընթացը։ Ես ուրախ եմ, որ Ռուսաստանի Դաշնությունը շատ ակտիվ այդ գործով զբաղվում է, զբաղվում են նաև հիմա արդեն ակտիվացել են նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների մեր գործընկերները, եւ մենք միջազգային պրոցեսները ակտիվացնելու միջոցով վերադարձնելու ենք մեր ռազմագերիներին։ Ես դրանում կասկած չունեմ։ Շնորհակալություն, Արտակ Գալստյան, խնդրեմ պատասխան։ Այսինքն այնպես, ինչպես մեր 15 գերեվարված եղբայրներին վերադարձրել։ Խնդրեմ։ Գարցում եմ։ Ներողություն, 1000 ներողություն։ Ես ուզում եմ ընդգծել, որ 80-ից ավելի այս ընթացքում արդեն գերեվարված անձինք վերադարձել են։ Խնդրեմ։ Գարցում եմ, գերիները կառավարված անձինք այդ ժամանակը չեն ունենում, այնտեղ ամեն ինչ անկանխատեսելի է, եւ ես եւ քաղաքացիական պայմանագրի ներկայացուցիչն ինքս դրա մասին գիտենք։ Կարծում եմ գերիների փոխանակման, գերիների ազատման ամենալավ տարբերակը դա գերիների փոխանակումն է։ Պատերազմից հետո Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կողմից գերեվարվել են մի քանի տասնյակ ադրբեջանցի զինվորականներ, բայց առանց որից փոխանակման հետ են վերադարձվել։ Այս պահին Հայաստանի Հանրապետության տարածքում գտնվում են մեծաթիվ ադրբեջանական զինվորականներ, որոնք խախտել են Հայաստանի Հանրապետության պետական սահմանը։ Պետք է իրագործվի սահմանադրական նորմը պահպանվի, պետությունը պոզիտիվ պարտականությունը կատարի, որից հետո կարծում եմ հնարավոր կլինի փոխանակել գերիներին գերիների հետ։ Այսքան։ Շնորհակալություն։ Պարոն Սարգսյան, համեցեք։ Ուրեմն այդ հարցը երևի թե պետք է դրվեր հետևյալ կերպ. Ո՞վ էր պարտադրել հայկական կողմին վերադարձնել բոլոր գերիներին, երբ որ այնտեղ կետ կար, որ բոլոր գերիները գերիների հետ պետք է փոխանակվեն։ Այս պայմանը չի կատարվել, եւ մենք հիմա անկել ենք մի այնպիսի իրավիճակի մեջ, որ այդ լկտի ալիևը սենց քթներից էս բռնած տանում վերում է։ Սա ամենակարևոր հարցն է։ Երկրորդը, ականապատված այդ քարտեզը, տարածքների քարտեզը տալ, եւ երբ որ դա շատ կարևոր ռազմավարական նշանակություն ունի, եւ չստանալ բոլոր գոնե գերիներին, մենք համարում ենք, որ սա շատ ծանր, նույնպես կայել է, որը չէր կարելի ընդհանրապես իրականացնել։ Ինչ վերաբերում է հանցագործներին, որին վերադարձեց հայկական կողմը, որոնք դատապարտված էին ուրեմն իրենց հանցագործությունների առումով, ով էր պարտադրել հայկական կողմին դա անել, ով էր պարտադրել հայկական կողմին հետ քաշել իր զորքերը, երբ որ այնտեղ գրված է, որ նրանք պետք է կանգնած լինեն այնտեղ, որ երբ որ դա ստորագրվել է։ Տասնյակ հարցեր կան, որոնց պատասխանները մենք այսօր դեռ չունենք։ Շնորհակալություն։ Բայց պարոն Սարգսյան, հարց նրա մասն է, որ իշխանության գալու դեպքում ինչպես եք հետ դրելու։ Ես ասում եմ, այն իրավիճակը ոնց որ կա, եթե մենք լինեինք իշխանություն, այս իրավիճակը չէր ստեղծվի։ Դրա մասին է խոսքը, թե չէ ամեն անգամ վերել մի հասցնել մի վիճակի, դու ասել, բա ինչ անենք։ Տիկինտոնա, խնդրեմ, մեկ։ Նախ ես կարծում եմ, որ երբ որ իշխանության կգա այլ ուժ, ոչ թե գործող իշխանությունը, կավարտվեն նաև շահարկումները գերիներով, որովհետև ես այս պահին համոզվում ունեմ, որ գերիները այս պահին օգտագործվում են ուղղակի, որովհետև եթե կարելի էր քարտեզներով, ինչքան էլ որ դա ճիշտ է կամ սխալ է, քննարկվում է, փոխանակել գերիներին, ապա ինչու՞ չէր կարելի բոլոր գերիներին փոխանակել այդ քարտեզներով, եւ ինչու՞ չէր կարելի 6 ամիս առաջ փոխանակել այդ գերիներին եւ չթողնել նրանց, որ այդքան դաժան վերաբերմունքի արժանային եւ այդքան ապրային այդ ծանր օրերը եւ նրանք եւ նրանց ծնողները։ Ես այսօր համոզված եմ, որ գերիները, այո, պահվում են նրա համար, որպեսզի Ադրբեջանը հերթական անգամ նորից իր պահանջների դիմաց, իր գործարքների դիմաց նրանց բաց թողնի։ Նա յուրաքանչյուր գերիի դիմաց ստանում է այն, ինչ ինքը ուզում է, հնարավոր առավելագույն չափով, եւ երբ որ կավարտվի այս իշխանության, այս գործող իշխանության ժամանակը եւ կգա նոր իշխանություն, բանակցությունները կտարվեն բոլորովին այլ կերպ եւ հնարավոր բոլոր ուժերը կօգտագործվեն։ Ես ուզում եմ հիշեցնել, որ մեր ազգային ժողովում կան բարեկամական խմբեր աշխարի մոտ 55 երկրների հետ, որոնց ուժը երբեք չի օգտագործվել այդ գերիների վերադարձի համար, եւ նաեւ այլ տարբերակներ կան, որոնք մենք կկիրառենք։ Պարոն Սարգսյան, 1 րոպե։ Գերիների վերադարձի համար մենք ունենք 3 հնարավորություն՝ դա քաղաքականն է, դա ռազմականն է եւ իրավականն է։
Ռազմականը մենք միանշանակ մերժում ենք, որովհետև դա հղի է նոր պատերազմով, իսկ մեզ հիմա խաղաղություն է պետք։ Իրավական հարթության մեջ մեր կուսակցության մեր գործընկեր Արտակ Զեննալյանը պրոֆեսիոնալ մակարդակով զբաղվում է եւ բարեբախտաբար բարեհաջող եւ մենք գտնում ենք, որ ավելի լայն մասշտաբով կարելի է դա անել։ Քաղաքական առումով Ռուսաստանի Դաշնության Արտաքին գործերի նախարարության նախարարի ներկայությամբ Իլհամ Ալիևը հայտարարեց, որ իրենք ռազմագերիներ չունեն եւ նա լռեց, հետեւաբար Արտաքին քաղաքական ուղղության առումով ես անձամբ հանդիպել եմ Միացյալ Նահանգների դեսպանին, Անգլիայի դեսպանին, Ֆրանսիայի դեսպանին, Եվրոմիության դեսպանին, Լիտվայի դեսպանին եւ փորձել եմ քաղաքական մեր այսօրվա ունեցած հնարավորությունների չափով ազդեցություններ ունենալ գերիներին հետ բերելու առումով։ Իսկ եթե կլինենք իշխանության մեջ, այդ հնարավորությունները շատ ավելի կմեծանան։ Շնորհակալություն, պարոն Մարուկյան։ Շնորհակալ եմ, հարցը հնչեց, եթե իշխանության գաք, ինչպես կվերադառնաք, ուզում եմ ասել, որ առանց իշխանության գալու էլ երևի թե ամեն շաբաթ մեր ունեցած մոնիտորինգի հանձնաժողովի նիստում կամ երկու շաբաթը մեկ նիստերում, որոնք փակ են, հրապարակային չեն, այդ հարցով բազմաթիվ քննարկումներ ենք ունենում, ներկայացնում ենք խնդիրը միջազգային իրավունքի համատեքստում եւ վիճում կրվում Ադրբեջանի պատվիրակության ղեկավարի եւ մյուս մասնակիցների հետ։ Օրեր առաջ Հայաստանում էր Միացյալ Նահանգների պետքարտուղարի օգնակ տեղակալ պարոն Ռիքերը, որին ես փոխանցել եմ Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության ցանկը, թե ում նկատմամբ է պետք սանկցիաներ կիրառել Թիրախային եւ հիմնավորումները պատերազմական հանցագործությունների եւ ռազմագերիներին պահելու եւ Հայաստանի նկատմամբ ագրեսիայի հետ կապված, եւ ես կարծում եմ, որ եթե մեզ հաջողվի սանկցիաներ կիրառել տալ Ադրբեջանի ղեկավարության նկատմամբ, շատ արագ գերիների հարցը կլուծվի։ Ես ուզում եմ նաեւ ասել, անկախ նրանից իշխանության կանգ թե մենք չենք գա, ռազմագերիները վերադարձվելու են միանշանակ, որտեւ բոլորս այդ ուղությամբ աշխատում ենք ամենօրյա ռեժիմով։ Շնորհակալություն, պարոն Բագրատյան։ Առաջի հարցը դա է, որ մենք պիտի ասենք, քանի գերի ունենք։ Եվ մենք դա Իլհամ Ալիևից չպիտի ասենք։ Մենք կարող ենք գրենք ժողովուրդ, ով գերի ունի, չվերադարձած մարդ ունի, մի շաբաթում եկեք էսի հեռախոսով զանգեք։ Պրիմիտիվ բան եմ ասում։ Մեր ունեցած տեղեկությունով մենք ունենք, պիտի որ ունենանք ինչ որ 380-ից 450-ի չափ գերի։ Մենք էլ անհետ կորած պատերազմը 8 ամիսած չկա, այդ մարդը կամ մահացել է կամ գերի է։ Այն բանից հետո, երբ որ կիմանանք ինչքան գերի ունենք, մենք ասում ենք, այսքան գերի ունենք, 10 օր ժամանակ հետ տվեք մեզ։ Չէ, ինչի՞ եք գնում հունվարի 11-ի երկրորդ անգամ հանդիպում։ Ոչ մի հանդիպում Իլհամի հետ չպետք է լինի, որտեղ ստորագրել է, չէ՞, նոյեմբերի 9-ի պայմանագրում։ Գերիների կետը ավելի շուրջ էր, քան թե կոմունիկացիաների բացումը։ Մենք պրովոցիրված ենք անում այդ Ալիև կոչվածին, որ նա իրան sense լկտի պահի։ Եվ վերջապես ամենավերջինը, երեք ես տեսա շորժային մի չեն անում, ականապատում են։ Դուք իրաց աղդամի ականապատման բաներ եք տալի, ականազերծման, իրանք ականապատում են շորժան, ուրեմն վախենում են, որ մենք հարցակվենք։ Բայց երբ որ իրանք են ականապատում, իրանք առահիտները գիտեն հարցակվելու են։ Այնտեղ, որ գրած է 220 քառակուսի կիլոմետր, իրանք ականապատում են։ Շնորհակալություն, սիրելի հեռուստատողներս, հիշեցնեմ, որ այսօրվա մեր բանավեճին չեն մասնակցում, չեն եկել Հայաստան Դաշինքը, Հայազգային կոնգրես կուսակցությունը, Ազատ Հայրենիք Դաշինքը, Պատիվ ունեմ Դաշինքը, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը եւ վերջիններից ով ցանկանում է միանալ այսօր մեր քննարկմանը կարող է գա, իսկ հիմա պարոն Փաշնյան հարցը տալու հերթը ձերն է, ում եք ցանկանում ուղղել հարցը։ Շնորհակալություն, ես հարցը ուզում եմ ուղղել Հանրապետության կուսակցության ղեկավար Արամ Սարգսյանին իր առած հայտարարության առնչությամբ։ Պարոն Սարգսյան, դուք, ես հույս ունեի, որ դուք տեղյակ եք, որ նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ նշվել է, որ վերադարձի ենթակայում ոչ միայն ռազմագերիները, այլև պատանդները եւ այլ պահվող անձինք։ Այսինքն այդ ձևակերպումն, ըստ այդ ձևակերպումների, ցանկացած մարդ, ով մեր կողմից պահվում է, իրենց մոտ, իրենք վերադարձի ենթակա են։ Դուք այս հանգամանքը հաշվի առել եք այդ խոսակցությունը մեջբերելու առումով։ Շնորհակալություն, 1 րոպե, պարոն Սարգսյան։ Միանշանակ հաշվի առել ենք, ես չգիտեմ պարոն Բագրատյանի 450 թիվը որտեղից է, ես խնդրում եմ ավելորդ թվեր չուրջացնել, չներկասնել թվեր, որոնք գոյություն չունեն, իրականում այն թվերը, որոնք որ շրջանառվում են, դրանք 100-ից 120-ի շրջանակներում են, բոլոր դիվանագիտական կետերում, որտեղ ես շփվել եմ, այդ վերաբերվում է նաև պատանդներին, եւ վստահաբար բոլորը կրկնում են, որ Ժնևյան կոնվենցիայով անկախ դրանից ռազմագերի եթե պատանդ է, այդ պիտի հետ վերադարձվի։ Այս անկասկած է, ես էլ միանշանակ այն կարծիքին եմ, որ գերիները բոլորը միանշանակորեն ետ են վերադառնալու, դա ուղղակի ժամանակի հարց է,
եւ ինչքան ուշ Ադրբեջանը հետ վերադարձնի մեր գերիներին, այնքան ավելի շատ է վճարելու այդ գերիների ընտանիքներին։ Ռեպլիկի համար 1 րոպե։ Շնորհակալ եմ։ Ես նախ կարծում եմ, որ իսկապես ինձ համար անհասկանալի է, որ անդադ անդիմության կողմից զոհերի, անհետ կորածների թվերը նուրջ արձվում։ Այս պայդրությամբ պատերազմի զոհերի թիվը 3705 է, եւ անհայտ կորած կամ գտնվելու վայրը անհայտ 268 մարդ, հաստատված գերիներ մենք այս պայդրությամբ ունենք 60 հոգի եւ ունենք վարկած եւս 110 հոգու գերեվարված լինելու վերաբերյալ։ Ուզում եմ ընդգծել, որ այս ընթացքում վերադարձվել են 89 գերեվարված անձ, եւ որոնցից 6-ը գերեվարված են եղել մինչեւ պատերազմը։ Ուզում եմ նաեւ ընդգծել, որ 94 տվից մինչեւ այսօր Հայաստանում 395 մարդ անհետ կորած է համարվում։ Հաջորդ հարցը, որ ուզում եմ ընդգծել, ուրեմն մենք մեր ունեցած ականա քարտեզների ամբողջ չենք տվել, մի փոքր մասն ենք տվել միայն, եւ դա ոչ թե փոխանակել ենք ականապատ դաշտերի քարտեզները գերիների հետ, այլ վերադարձի հումանիտար քայլին պատասխանել ենք հումանիտար քայլով, որովհետեւ դրանք այն ականները չեն, որ բաժանում են այսօր մեզ ադրբեջանցիներից։ Շնորհակալություն։ Այն ականներն են, որոնք գտնվում են։ Հիմա քննարկում սկսենք պարոն Բագրատյանից, հետո պարոն Մարությանը, խնդրեմ պարոն Բագրատյան։ 5 րոպե քննարկման համար, պարոն։ Մի քիչ զարմացա, որ Արամ Սարգսյանը Հանրապետության կուսակցությունից ասաց ուրջ աշնան թիվը, բայց տեսեք վարչապետը ընտրեց ավելի մեծ թիվ ասաց։ Ինչպես։ Վարչապետը ընտրեց ավելի մեծ թիվ ասաց։ Միրոք։ Հիմա, եղբայր, եթե ես սխալ թիվ եմ ասում, որ ասում եմ բանակի գլխավոր շտաբի ներկայացի չի այդ զրույցի արդյունքում, ասեք ճիշտ թիվը։ Բանակում ծառալ է, գույություն ունի լիշտ նստաստավ, ամեն 3 առավոտ ստրոյ անում, ստրոյում հաշվում են, քանի հոգի կան, քանի հոգի չկան։ Քանի հոգի տարեք բանը, քանի հոգի է մահացել։ Դուք հիմա ճիշտ թվեր չեք ասում։ Ինչ որ դեսեք դուք ասեցիք 100 հոգի կասկածում ենք, դուք ասում եք 100-ից 120 կլինի, ասում եմ 100 հոգի կասկածում ենք 260-ը անդ կորած են, 8 ամիս անցել է պատերազմ, ի՞նչ չան այդ կորած։ Կամ մահացած է, կամ գերի է։ Ու ձեր ասած թիվը որ գումարում եմ, ավելի մեծ թիվ եք ասում։ Մահացածների թվով։ Քավլիցի, 10 հոգի։ Ես գիտեմ, որ ադրբեջանցի սպանվել է 18800 մարդ։ Ես դա գիտեմ։ Ադրբեջանական բանում վիճում է սա։ Այդ բանակը կռվել է։ Հիմա վատ, լավ, հերոսաբար կռվել է։ Հիմա ախպեր, ասում եք 3700։ Դե ես Բագրատյան հրանտն եմ։ Եվ որ դուք տպում էիք ազգանունները, պետությունը, պաշտանը տպում էր, 50 հոգի ու ազգանունները տպում էր, չէ՞։ Այդ սա ես հավաքել եմ։ Շնորհակալություն։ Հիմա դեռ կարող ազգանուններ կրկնվեն։ Ինչ կա դրա մեջ։ Հայտարարեք թիվը, մենք ձեր քաշենք։ Պաշտոնապես հայտարարեք թիվը։ Հայտարարես նոր կարծես թե։ Խնդրեմ, պարոն Մարուկյան։ Ես ուզում եմ նախ, քանի որ շարքվում է քննարկումներում, ես տեսնում եմ, որ պատը անդրազմագերի, ով է առաջ ընկել, ով է հետ ընկել, ես ուզում եմ ասել, որ կոնֆլիկտի եւ հակամարտության իմաստով մենք չունենք խաղաղության պայմանագիր, մենք ունենք հրադադարի մասին հայտարություն։ Դա նշանակում է, որ կոնֆլիկտը ավարտված չէ։ Դա նշանակում է, որ դրանից հետո, դրանից առաջ ցանկացած մարդ, ցանկացած կողմում կգնի պատանդ գերի, դա ռազմագերու կարգավիճակ է ստանում մարդը եւ հետեւաբար միջազգային իրավունքի համաձայն պարտավորեն վերադարձնել է։ Բոլորը բոլորին սկզբունքով, անկամ եթե մենք բոլորին վերադարձել ենք, իրենց մոտ մնացել են, իրենց մոտ եղածները էլի նույն սկզբունքով պետք է վերադարձնեն հետ։ Նոր ընկածներին էլ պետք է վերադարձնեն հետ նույն սկզբունքով։ Սա է միջազգային իրավունքը, որի մասին մենք անդադար խոսում ենք Ստրասբուրգում, Եվրոպայի խորհրդում։ Լավ կլինի, որ իմանանք։ Տիկինտոնոյան, այնուտեվ պարոնսակ։ Ես ուզում եմ ընդհանրապես կարճ ասել, որ մենք տեսնում ենք, որ մեր ռազմագերիներին արդեն դատում են եւ պետականորեն որևէ արձագանք չկա, որևէ շշուկ անգամ չի հնչում, միշտեր այլ ոլորտներում ամպագորգ բրխոսկերը հաստում են մինչև իրոք ամպեր, և ուզում եմ նաև անդրադառնալ, որ պետությունը ընդհանրապես այսօր ես չեմ տեսնում ոչինչ անում է, և ոչինչ որ ինքն է անում, և այդ ռազմագերիների վերադարձը, որքան ես հասկանում եմ, կազմակերպում են այլ երկրների կողմից, և մեր պետության կողմից կոնկրետ քայլեր, որ վերադարձվեն այդ ռազմագերիները, մենք հաստատ երբեք չենք տեսել։ Պարոն Սարգսյան։ Ես պարոն Մարուկյանին ընդամենը մի ռեպլիկ եմ ուզում ասեմ, բոլոր իշխանությունների ժամանակ մեզ հենց որ քննադատում էին, ասում են մի շահարկեք, եկեք այդ շահարկում բառը հանեք, մենք հարցադրում ենք անում, մենք պարտավոր ենք իմանալ վերջապես իրականում ինչ է կատարվում։ Սա առաջինը, երկրորդը, որտեղ եք տեսել, որպեսի պետությունը այնքան թույլ լինի, որ թույլ տա իր տուն մտած ոսոխին ականջի չբռնի եւ դուրս անի։ Սա սենց իրավիճակ չկա, հասկանում եք, եւ հիմա մենք փորձենք հանգիստ խոսել, գիտեք, գերիներին ինչ որ ժամանակ հետ կվերադարձեն,
իսկ այդ ով է ասել, որ պետք է հետո վերադարձնեն, 3 ամիս հետո, ինչ որ մենք պետք է զիջում անենք, որպեսզի նորից վերադարձնեն, կա քաղաքական պայմանավորվածություն, բարի լինել իշխանությունը դա իրականացնել մինչև վերջ։ Իսկ հիմա այս բոլոր խոսակցությունները ռուսի ասած պոլզուբետն է։ Եկեք հասկանանք, թե մենք ինչ ենք ուզում։ Այն երեխաները, որոնք այնտեղ են, ձեզ հետ նման sense հանգիստ չեն նստած այնտեղ։ Եվ ծնողներն էլ այսպես հանգիստ նստած չեն։ Մենք պետք է հասկանանք, թե մենք ում համար ենք պատասխանատու։ Պետությունը պատասխանատու է ամեն մի իր քաղաքացու համար։ Եթե մինչև այսօր չի կարողանում դա անել, այդ ուրիշ արձ։ Կապված հրապարակված թվերի հետ նոր հրապարակվեց անել կորածների 268 թիվը, եթե չեմ սխալվում, հենց 3 թիվ էր հրապարակվել նույն համացանցում եւ հաստատուտ, որ 1064 անել կորածների համար տրվել է փոխհատուցում։ Չեմ ուզում վիճարկեմ նայ ճիշտ թե նոր հնչած հայտարարությունը, բայց կարծում եմ սա կոնկրետ պետք է հարուցվի եւ հասկանա կամ հիմնադրամից գումար են գողանում, կամ իրոք մեր անել կորածների թիվը 1064-ը։ Ինչ վերաբերվում է պահվող բառին, որ նոր նշվեց, որ գերիները եղել են պահվող եւ պետք է վերադարձվեն, վերադարձվել է 2 գերի, որոնք դատապարտվել են Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքով մարդասպանության համար, ընդ որում նաեւ անչափահասի, որը բացարձակապես ոչ մի կապ չուներ հայ-ադրբեջանական հարաբերությունների կամ արդյունքների հետ։ Մարդիկ հաղթել են սահմանը, վարտենսում սպանել են Հայաստանի Հանրապետության։ Ես 2 րոպե ավելացնեմ քննարկումը, պարոն Փաշինյան, խնդրեմ։ Նախ սկսեմ վերջից, երբ որ ասվում է, որ Հայաստանում Արցախում դատապարտված մարդիկ են վերադարձվել, Ադրբեջանում 20 տարի ազատազրկման դատապարտված մարդ է վերադարձվել Հայաստանի Հանրապետություն։ Բերթավան գյուղի բնակիչ Կարեն Ղազարյանը։ Հաջորդը, երբ որ թիվը հրապարակվում 1064, մենք դեռևս նոյեմբերին կառավարության որոշումը ընդունվել, որ անձի տեղը անհայտ լինելու պարագայում նրա ընտանիքի անդամները ստանում են 300 հազարական դրամ փոխհատուցում, օգնություն։ Եվ այդ ծրագրից օգտվել է 1064 մարդ։ Այս ընթացքում 1064-ի մեծ մասի մարմինները կամ հայտնաբերվել են հուղարկավորվել։ Մարդիկ են եղել, որ օթանավականից են հայտնաբերվել Հայաստանը լքելու փորձի ժամանակ։ Այս պայդրությամբ մենք ունենք 268 անհետ կորած, ներա ռեալ այն անհետ կորածները, որոնք մենք ենթադրում ենք, որ կարող են լինել գերեվարված։ Եվ մեր զոհերի թիվը 3705, այստեղ ասվում է, ի՞նչ անհետ կորած, պատերազմից 3 ամիս է անցած, ես ասացի 94 թվի պատերազմից, այսօր մենք ունենք 395 անհետ կորած, հենց այսօր Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որ 94 թվին անհետ կորել է, մինչև այսօր նրան ճակատագիրը պարզված չի։ Երկրորդը ճիշտ է ասվում, որ դատապարտված անձանց վերադարձվել է, ինչու այդպես տեղի ունեցել։ Որովհետև բաներ կա, որ տեղի ա ունեցել, որոնք համաձայն հայտարարության մեջ գրված չեն եղել։ Մասնավորապես Ադրբեջանը փակել էր եւ մեր շիրիմների որոնողական աշխատանքները դադարեցվել էին եւ մենք ամեն ինչ արել ենք, որպեսզի այդ որոնողական աշխատանքները շարունակվեն։ Քանի որ հարցը ուղղված էր ինձ, թողեք ես պատասխանեմ։ Նախ, ինչու պայմանագրով գերիներին հետ չեն վերադարձվել։ Պայմանագրում կա երրորդ կողմ, եւ նա արբիտր էր, եւ նա պարտավոր էր, եւ պարտավորությունը առաջին հերթին երրորդ կողմին էր, որը ոչինչ չի անում։ Սա մեկ։ Երկրորդ, դիվանագիտական շրջանակների հետ շփողները, գիտեմ, որ դիվանագիտական շրջանակները իրենք էլ հարցում են անում եւ իրենց թվերն ունեն։ Ես չունեմ պետական թվերը, պարոն Բագրատյան, կուզենայի ունենալ։ Ես գիտեմ դիվանագիտական շրջանակներում պատտվող թվերը եւ այդ թիվն ասացի։ Շնորհակալություն։ Ժամանակը սպառվեց քննարկման, հիմա մենք էլի հարց կուղենք, ումից ենք սկսում պատասխանը։ Մինչ հարց ուղելը մենք ցանկանայինք հիշեցնել մեր հերոստատողներին, որ հաղորդման սկզբում մենք հրավիրեցինք եւս մեկ անգամ բոլոր այն ուժերին, ովքեր այսօր հրավիրված էին մասնակցելու, եւ այն ուժերը, որոնք երեկ էին հրավիրված, այսօր չեն կարող ներկայանալ, որովհետեւ այդպիսի դեպք գրանցվել է արդեն մուտքի մոտ։ Հրավիրված են, շարունակում են հրավիրված մնալ բոլոր այն ուժերը, ովքեր այսօր պետք է ներկայանային։ Եսպես մեր հարցը սկսում ենք պարոն Փաշինյանից։ Պարոն Փաշինյան, հաղթանակի դեպքում, նու քանի որ 5 տարին է ընտրությունները, միջին տնտեսական քանի տոկոս աճեք խոստանում, խնդրեմ։ Շնորհակալ եմ, մենք տնտեսական հստակ թիրախներ ենք դրել եւ մենք առաջիկայում պլանավորում ենք, որ առնվազն տարին միջինը 7% տնտեսական աճ ենք ունենալու եւ մեկ շնչի հաշվով հնան 400-269 դոլարից դարձնել 5900 դոլար,
ոչ պետական աշխատավարձի ֆոնդը հասնել հնա 25%-ի, գործազրկությունը իջեցնել 10%-ի, կենսաթոշակի միջին չափը 43500 դրամից դարձնել 61000 դրամ, նվազագույն կենսաթոշակը 26500 դրամից դարձնել 37000 դրամ, նվազագույն աշխատավարձը 68000 դրամից դարձնել առնվազն 85000 դրամ, միջին աշխատավարձը 212700 դրամից դարձնել 300000 դրամ եւ աղքատությունը կրճատել էականորեն 7% միջինը։ Այո։ Եվ ընդ որում մենք դա ցույց ենք տվել, որ կարող ենք։ Պարոն Գալստյան, ձեր տոկոսները ինչպիսին են։ Մեր տոկոսները կարծում եմ, որ մոտավորապես 5-ից 6% տնտեսական աճ կարելի ապահովել, որը հիմնականում կուղղի բանակի վերազինմանը եւ բանակի զարգացմանը։ Նոր դրանից հետո ոչ բյուջետային աշխատողների աշխատավարձներ կամ պարգևավճարներ, առաջնայինը բանակ։ 5-ից 6%։ Շնորհակալություն։ Պարոն Սարգսյան, հաղթանակի պարագայում ինչպիսի տնտեսական աճ եք խոստանում հասարակությանը։ Ոչ թե տնտեսական աճ, ինչպիսի տնտեսական քաղաքականություն, որի արդյունքում մենք կարող ենք ունենալ ոչ թե տնտեսական աճ, այլ տնտեսական զարգացում։ Հարցադրումը հետևյալն է. Եթե մենք էլի նորից խոսում ենք միայն աճի մասին, ես հետո երևի ստիպված եմ լինելու այս պարագայում նաև հարցս ուղղեմ պարոն Բագրատյանին, որպես տնտեսագետի։ Բայց հիմա ես ուղղակի ասում եմ հետևյալը. Մենք առաջին հերթին պետության դերը պետք է բարձրացնենք, պետությունը պետք է դառնա այս կառավարման գործնական կառավարման նաև հեղինակ եւ պետություն մասնավոր գործընկերությունը դա պետք է լինի այդ բանաձևը, որի շնորհիվ կարելի է այս պահին պետության դերը բարձրացնել։ Այդ դրա արդյունքում ինչքան է կանխատեսում։ Դրա արդյունքում գիտեք ինչ, այդ հիմա ես կարող եմ ասեմ 10%, չգիտեմ 20%, դա չի խնդիրը։ Մենք պետք է կարողանանք ապահովենք հիմքը, որի շնորհիվ մենք կարող ենք քայլ առ քայլ բարձրանանք։ Այստեղ ես բոլոր թվերը, որ հնչեցին, ես հիմա հարց եմ տալիս, ինչի հաշվին։ Եթե մենք չունենք այդ ֆինանսական այն կարողությունները, եթե մենք գնում ենք 750 միլիոն, ուրեմն եվրո բոնդ ենք բաց թողնում, որպեսզի թոշակ ու աշխատավարձ տանք, ես ինչի հաշվին ենք այս ամենը անել։ Հարկերի հաշվին մենք ուրեմն պարտավոր ենք զարգացում ապահովել։ Տիկինտոնոյան, ես նախ ուզում եմ ճշտել, թե մենք իսկ ինչ տնտեսական զարգացման մասին ենք խոսում։ Եթե մենք խոսում ենք տնտեսական զարգացման մասին, որտեղ պետք է օտար ներդրումներով եւ օտար կապիտալով բացելով թուրքական կապիտալի ճանապարհները զարգտանք տնտեսական զարգացմանը եւ ապրենք այնպիսի երկրում, որտեղ օտար կապիտալը ավելի իշխող կլինի եւ ընդհանրապես մեր տնտեսական ազգային տնտեսական կապիտալը կհասցվի նվազագույնի, ապա այդպիսի երկրում ես ինքս չեմ ուզում ապրել։ Իսկ եթե մենք խոսում ենք մեր սեփական ուժերով մեր տնտեսության զարգացման մասին, ապա այստեղ տոկոսները, որոնք մինչ օրս եղել են Հայաստանում, այդ թվերը, որ շրջանառվել են Հայաստանում, միշտ կեղծիկ են եղել, միշտ ցուտ են եղել, եւ ես ընդհանրապես համարում եմ, որ մինչ այն ուժը, որը կգա իշխանության, մինչեւ իրականում չի տիրապետի, թե այսօր երկիրը ինչ վիճակում է գտնվում, որովհետեւ մենք ստի թակավորությունում ենք հիմա ապրում, եւ որևէ հայտարարված թվի չենք հավատում, եւ ուժը, որը կգա իշխանության, միայն այն դեպքում կարող է ճշգրիտ պատասխան տալ եւ սուտ պատասխան չլինի դա, երբ որ ինքը կդիրապետի ամբողջ իրավիճակին։ Շնորհակալություն, Տիկինտոնան, ասքենս ճիշտ հասկացա, օտարերկրյա ներդրումները դուք արգելելու եք։ Ոչ, մենք նկատի ունենք օտարերկրյա ներդրումները, եթե կբացվեն ճանապարհները եւ թուրքական կապ, դուք շատ լավ հասկացաք, ես ինչ եմ ասում, թուրքական կապիտալը կլցվի եւ մենք գիտենք, թե այդ դեպքում մենք ինչպես իրավիճակում կհայտնվենք եւ ինչ սպառնալիքի տակ կհայտնվենք հենց առաջին տնտեսության ոլորտում։ Պարոն Սարգսյան, խնդրեմ։ Նախ ասեմ, թե հաղթանակ ասելով ինչ մենք նկատի ունենք, մենք հաղթանակ ասելով նկատի ունենք, որ խորհրդարանում ունենանք շատ լուրջ ներկայություն։ Սա մեկ։ Երկրորդ, մենք կարևորում ենք տնտեսության մոդելը եւ գտնում ենք, որ առաջիկա տարիներին Հայաստանին անհրաժեշտ է շատ լուրջ արտաքին քաղաքական ներդրումներ, տասնյակ միլիարդների, 1 միլիարդը բավարար չի Հայաստանի տնտեսությունը ոտքի անելու համար։ Մենք գտնում ենք, որ առաջիկա 3 տարիներին մենք պիտի կարողանանք մեր զինվորին սպառազինել այնքան, որ ադրբեջանցին մտածի հարցակվելու դեպքում ինքը կունենա 20-ից 40000 զինվորի կորուստ։ Իսկ սա անել հնարավոր է միմիայն մեր բնական ռեսուրսները օգտագործելով, մեր ունեցած
ունեցած մետաղական հանքավայրերը ճիշտ ու ռացիոնալ օգտագործելու պարագայում, նաև մեր ջրային ռեսուրսները ճիշտ կառավարելու պարագայում։ Այս առումով ներդրում անողների առաջարկների պակաս չկա եւ այդ առաջարկներին ընդառաջ գնալ է պետք։ Եվ մենք կարծում ենք, որ մեր լինելու պարագայում մենք հորդորելու ենք իշխանությանը ընդառաջ այդպիսի քայլեր անել։ Իսկ աճը քանի տոկոս է խոստանում։ Ինչպես? Տնտեսական աճը քանի տոկոս։ Երրորդական է իմ համար դա։ Հա, բայց կառավարության ծրագիր կազմելուց պետք է այնտեղ նշվի, չէ՞, ախտից հետո դուք ծրագիր եւ բյուջեն պետք է ներկայացնեք, այդտեղ ինչքան եք կանխատեսում։ Դուք երևի չեք լսում իմ պատասխանը։ Ես չասացի, որ մենք գալիս ենք հաղթելու ու կառավարություն դառնալու։ Մենք գալիս ենք խորհրդարանում մեծամասնություն ունենալու եւ մեր արտաքին քաղաքականությունը բալանսավորելու։ Մենք հասկանում ենք, որ այս ընտրություններում մենք չենք հաղթելու։ Խնդրեմ, պարոն Մանուկյան։ Շնորհակալ եմ, ես ուղղակի ես պարոն Սաքսյանն արդեն ասաց, ես ի սկզբանե ասացի, որ այս ընտրություններում մեր նպատակը համերաշխությունը վերականգնելն է եւ ազգային միասնության կառավարության ձևավորելն է։ Եվ ակնհայտ է, որ այս ընտրություններում, եթե դա չստացվի, մենք այդ կառավարության կամ որևէ կառավարության մաս չենք կազմելու եւ չենք լինելու որևէ կառավարության մեջ, հետեւաբար ասել, որ այ որ մենք հաղթենք, այսպես կանենք, անիատեսական բանից ես երբեք չեմ խոսել եւ չեմ էլ խոսելու։ Սակայն ուզում եմ նաեւ ասել վարչապետի պաշտոնակատարին եւ մեր գործընկերներին, ովքեր որ ասում են այսքան տոկոս, այնքան տոկոս, այդ որ իրավիճակում Հայաստանը ներդրումների համար ընդհանրապես գրավիչ երկիր չի։ Այդ երբ են անորոշության մեջ ներդրումներ անում, որ այդ երբ են ամեն օր ճանապարհները փակվող երկրում ներդրում անում, ցույցերի մեջ ներդրում անում, այդ երբ են հերվից մեր մամուլին, որ հետևում ես, այս երկիրը, չգիտեմ, ինչի անման, այսինքն մամուլին հետևելով, թե ինչա կատարվում երկրում, հետո այստեղ ներդրում անելու։ Եթե ազգային միասնության կառավարության գաղափարը կյանքի կոչվի եւ մասնագետներին մենք ներգրավենք կառավարության մեջ, ոչ թե քաղաքական գործիչներին, ովքեր մեր կուսակցությունից են, 10% տնտեսական աճեր կարող է լինել։ Շնորհակալություն, պարոն Բագրատյան։ Մենք նախատեսում ենք 9-11% տնտեսական աճ, 9%-ից պակաս չպետք է լինի։ Կանցնենք ներդրումային մոդելի 4 հատկանիշներն ասեցի, կստեղծվի վերջապես սուվերեն ներդրումային հիմնադրամ, այս օլիգարխիկ համակարգը կքանդենք, որ այս վերջին 3 տարին ավելի ուժեղացավ։ Աշխատավարձի բարձրացում առաջիկա 2 տարին ոչ մի բան չեն խոստանում, պետք է կառնասնենք տնտեսությունը, որպես հետևանք աշխատավարձը կբարձրանա ավել, քան առաջարկում է քաղաքացական պայմանագիրը, հասնելով պետական աշխատողների համար 350-360,000։ Կվերցնենք, մեզի պետքա 10 միլիարդ դոլար, 6.5 միլիարդը կտա բյուջեն, 5 միլիարդը կլինի պարտք, 6.5 միլիարդը կներգրավենք հայությունից որպես սկիզբ։ Մենակ ստեղծեք ներդրումային հիմնադրամը, ստերիլիզացրեք տրանսֆերտները, փոխեք այդ կենտրոնական բանկը, փոխեք, դա բանկ չի, չենջ օֆիսա։ Հերիքա, որ դանք չեն աշխատում, փող են ստանում։ Ես լուրջ առարկություն ունեմ վարչապետի ասած թվերի հետ։ Հնայի կառուցվածքը այսօր 93% սպառում է, 7% ներդրում, ինքն ասում է կբարձրանան 25% ներդրումի, շատ լավ։ Ինքն ասում է, այս սպառումից 93, այսօր 16-ը մասնավոր սեկտորի աշխատավարձն է, ինքն ասում է, սա էլ կդառնա 25, եղավ 25, տակը 77 կա, դուք ուրեմն պիտի կրճատեք, որ ձեր մոդելը տեղ ունենա, որտեղ թվերի գումարը պիտի 100% տա։ Սպառվեց ժամանակը, հիմա շատ բարեկամական խորհուրդ եմ տալիս, զբաղվեք այս թվերով։ Շնորհակալություն։ Չէ, հիմա չեն կա, հիմա հարց ու պատասխանի ժամանակ կարող եք ավելացնել։ Պարոն Գալստյան, ձեր հարցը ում եք ցանկանում ուղղել։ Քաղաքացիական պայմանագրին կուզենայի հարցտեի։ Խնդրեմ, կես րոպե ունեք։ Հայաստանի Հանրապետությունում այսօրվա դրությամբ ամենաահավոր վիճակում գտնում են մեր մարտական դիրքերը եւ մեր զինվորները, ունի իմաստով հարցը մենակ քաղաքացիական պայմանագրին չվերաբերվում, այլ նաեւ մի շարք այսպես կոչված առաջատար կուսակցություններին։ Այդքան բուկլետներ, պաստառներ տպելու դեպքում այն դեպքում, երբ որ հանրային ընկալման խնդիր չունեք ընդհանրապես, բոլորը գիտեն երկրի վարչապետն ո՞վ է, բոլորը գիտեն ովքեր են նախկին նախագաները, գուցե իմաստուներ այդ գումարներով դիրքերը մի որևիցե կերպ բարելավել, որ մարդիկ կամ զինվորները։ Շնորհակալություն, 1 րոպե, պարոն Փաշինյան։ Ամենայն հարգանքով, բայց բուկլետի փողով դիրքերի կառավարման մասին խոսալը այդքան էլ չեմ կարծում, թե լուրջ է։ Կառավարությունը, տեսեք, մենք հիմա տարբեր դիրքեր ասելով պետքա ինչ ենք հասկանում։ Օրինակ հիմա տեղ գյուղից մինչև Դավիթ բեկ հատվածում ամբողջությամբ անցնում է սահմանի պահպանությունը սահմանապահ զորքերին, եւ կառավարությունը 2.5 միլիարդ դրամ է հատկացրել այդ պրոցեսը պատշաճ մակարդակով կազմակերպելու համար, սահմանային մյուս հատվածներին կահավորման աշխատանքներ իրականացնելու համար 500 միլիոն դրամ հավելյալ գումար է հատկացրել ապրիլի վերջին։ Ես ուզում եմ սակայն արձագանքել պարոն Մարուկյանի ասցին, որ Հայաստանի Հանրապետությունը ներդրումների համար բարենպաստ միջավայր չէ։ Պարոն Մարուկյան, ներողություն,
հունվարին Հայաստանի Հանրապետությունը թողարկել է եվրոբոնդեր եւ միջազգային ներդրողները 750 միլիոն դոլարի ներդրում են արել Հայաստանի պետության մեջ ընդ որում պատմական ամենացածր տոկոսադրույքով։ Այսինքն Հայաստանը երբեք ավելի ցածր տոկոսով փող չի ներգրավ։ 1 րոպե քննարկելու ժամանակ ունենանք, պարոն Մարուկյան, մի րոպե։ Դե ավելի լավ տոկոսը այժմ է։ Պարոնակ, ուրեմն ներդրում ներդրումը պարոն Գալստյանի հերթն է արձագանքելու։ Եկեք, եկեք չխանգարենք դիմացին։ Պարոն Գալստյան, դուք արձագանքեք, հետո 5 րոպե քննարկենք։ Ուրեմն համաձայն չեմ, կարծում եմ ոչ միայն քաղաքացիական, այլ առաջատար կուսակցությունների այսօրվա դրության միայն բուկլետների ծախսած գումարը անցնում է մոտավորապես 15-20 միլիոն դոլարը, նաև մի նմանատիպ տեխնացու ունենք, որ ավելի մեծ թիվ է, քան թե իր նշած թիվն է, այդ դիրքերի հետ կահավորված, վերջերս ենք այցելել Սյունիք, սահմանապահ գոտիներ, այն պայմաններում, որտեղ որ ապրում են մեր զինվորները, նույնիսկ մեկ դիրքը փոխելը, կարծում եմ, բավարար կլիներ, գոնե նման հարցեր չբարձրացնելու կամ գոնե կտեսնենք պետության պոզիտիվ պարտականության կատարման հիմքերից մեկ։ Այսքան։ Շնորհակալություն, արձագանք, պարոն Մարոյան, խնդրեմ։ Ես ուղղակի ուզում եմ արձագանքել, որովհետև տեսեք, ես որ ասում եմ ներդրումներ, պարոն Փաշինյան, ես նկատի ունեմ, որ միջազգային բրենդները գան Հայաստանում ներդրումներ անեն։ Միջազգային քանի բրենդ Հայաստանից դուրս եկավ վերջի տարիների ընթացքում։ Օրանժը դուրս եկավ, էլի կարող ենք թվարկել։ Թիվ ասեք երբա դուրս եկա, որ սխալ տպավորություն ստեղծվի։ Հայաստանը գրավիչ չի, ասում եմ, Հայաստանը գրավիչ չի, նկատում եմ Հայաստանը, չեմ ասում, ես թվից էս։ Կարֆուրն էլ ընդլայնում է իր ցանցը։ Հիմա հաջորդը, ես ուզում եմ նաև դուք ասեք, թե 19 թվի տնտեսական ցուցանիշ է։ Ինչու եք դուք վերագրում ձեր կառավարությանը, պարոն վարչապետ։ 19 թվի տնտեսական, անընդհատ դա ասվում է։ Դուք ասում եք, նայեք, 19 թվին մենք էս թիվն ենք տվել, դե 25 կովիդա եղել ու պատերազմ։ Դա համար մեր թիվը 19-ին է։ Տեսեք, մենք կարողանում ենք տնտեսական աջապավել։ Այն դեպքում, որ 18-ի մայիսի 8-ին է եղել վարչապետի ընտրություն, այսինքն մինչև մայիս այլ կառավարություն է գործել եւ դրանից հետո այդ իներցիան է գործել։ Անգամ կառավարությունը ձևավորված ճգնաժամային անցումային կառավարություններ։ Այդտեղ դերակատարումը ո՞րն է եղել այդ կառավարություն։ Այդ ցուցանիշները, եկող ցուցանիշները են եղել։ Ձեր ցուցանիշները 20 թվի ցուցանիշն է, 21-ի ցուցանիշն է։ Շնորհակալություն, պարոն Միկիտոնյան, այո, համեմատ։ Ես ուղղակի ուզում եմ խոսել սահմանների մասին, որովհետև մենք էլ համարյա ամեն շաբաթ լինում ենք սահմաներում եւ հատկապես այն հենց վայրում, որտեղ որը նշվեց, տեղ գյուղից մինչեւ Կորնիցոր եւ Իշխանասար հատվածում ենք այցելում, հատվածն ենք այցելում եւ օգնում ենք կահավորելու, հիմնականում նաեւ այսօր մենք իրարում ենք գաբիոններով կահավորումը դիրքերի, որը պետության գործառույթներ եւ պիտի շատ վաղուց արված լիներ, որովհետեւ հունվարից մինչեւ հիմա անցել է արդեն 6 ամիս ժամանակ եւ մեր զինվորը շարունակում է կանգնած մնալ այնտեղ ադրբեջանական փայլուն կահավորված դիրքերի առջեւ պարզապես հողաթմբի հետեւում եւ մոմլաթե վրանային տեսք ստացած ինչ-որ ճյուղերով հարմարեցված տարածքում ապրել եւ այն վիճակը, որի մեջ գտնվում է հիմա հայ զինվորը, ուղղակի նվաստացուցիչ է եւ զինվորի համար եւ մեզ համար քաղաքացիների եւ ընդհանրապես ամբողջ ազգի եւ կարծում եմ պետության համար պետք է շատ նվաստացուցիչ լինել։ Ես ինձ համար առնվազն տարօրինակ է, թե բա 6 ամիս բա ինչ էին անում։ Պարոն Սարգսյան, խնդրեմ։ Ես ուզում եմ ասել, որ Հայաստանի եվրոբոնդերի պահանջարկը եղել է 2 միլիարդի, եւ ես անձամ կողմ կլինեի, որ 2 միլիարդն էլ վերցներ պետությունը, եւ այն տարբերությունը, բացի այն 660 միլիոնը, որը սпасարկում է պետական բյուջեի միջ պետական պարտքը, այդ գումարները ծախսեր նպատակային ծրագրային տնտեսությունը զարգացնելու համար։ Մասնավորապես խնդիրը դներ տնտեսության մեջ ընտրեր այն լոկոմոտիվը, որը կարող է փոկել տնտեսությունը տեղից եւ այդտեղ գումարներ առաջարկեր։ Գնար հանք ունեցող սեփականատերերի մոտ եւ ասեր, ընկեր, ինչով քեզ կարող եմ օգնել, դրանց բոլորին փող է պետք։ Տար փողը ասեր, սկսեք։ Էստեղ կարեւորը որ հանքերն աշխատեն, էստեղ կարեւորը որ մարդիկ աշխատեն, լրացուցիչ հարկեր մուծեն, բյուջեն մեծացնեն, այդ փող ամբողջությամբ ուղենք բանակ, ուղենք բանակի դիրքերին, ուղենք սպառազինությանը։ Այդ թվում ամուրսարը, պարոն Սարգսյան։ Միանշանակ նաեւ ամուրսարը, ես 3 տարի այդ մասին ասում եմ։ Ընդհանրապես արտաքին կապիտալը մեր երկրում պաշտպանել է պետք, որ ներդրողներ գան, մեր երկրում փող չկա։ Եթե մենք հիմա այս մոտեցմամբ ենք շարժվում, ապա ոչ մենք ոչ մի կերպ չի գալու Հայաստան։ Շատ պարզ պատճառով 750 միլիոն եվրո բոնդը հիմա դարձնելու եք մինչև 1 միլիարդ, այդ ամբողջ գումարը գնացել է, կներեք, գաստրոնոմում մարդիկ ծախսել են, վերադարձել են։ Մենք որևէ բան տնտեսության զարգացման մեջ չենք մտցրել,
Հարկ ենք հավաքում միայն, եւ պետությունը նորից եմ կրկնում, որևէ տնտեսական լուրջ ծրագիր չի ներկայացրել։ Ինչ վերաբերում է, թե մենք ինչպես կարող ենք ներդրումը հրավիրել։ Ներդրումը գալիս է միայն այն դեպքում, եթե պետությունը դրա համար համապատասխան ծրագրեր է ներկայացնում։ Որպես ինչ պետք է գա որևէ մի կառույց եւ ասի Հայաստանում ուզում եմ 1 միլիարդ դոլար դնեմ։ Հլա մի հատ կարող եք ինձ բացատրել։ Եթե կա այդպիսի ուղղություն, որը որ արդեն կարել է զարգացնել, այսօր աշխարհը գնում է ինչ։ Նանոտեխնոլոգիաներ, թվայնացում, որոշ այլ բաներ, բնագավառներ, որոնք իսկապես հնարավոր է, որ Հայաստանում զարգացնեն։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, դուք մեկից եք ասում, ես այսօր 20 եմ լսել։ Ինչ է։ Սպասեք։ Ներդրումը։ Զանջեք տալիս։ Որ ինչպես։ Որ 20, հա, դուք ուզում եք ասել, որ 20 միլիարդ են առաջացել։ Դե ժամանակը սպառվեց։ Պարոն դուք հետո պարոն Փաշինյանը, խնդրեմ պարոն Բագրատյան։ Առաջին 4%-ով փող ենք վերցրել, դա թանկ է։ Նոյեմբերին ռուսները վերցրին 22%։ Վրացիք 3.3։ Այո, դա ավելի էժան է, քան թե բանը, բայց փողն այժանացել։ Ես փող եմ վերցրել Պարտ Եվրոբանկից։ Liber plus 3, հրազդանի 5-րդ բաշխն եմ կառուցում։ Այսօր Եվրոբանկը փող է տալի Liber minus 0.5։ Երկրորդ, Պարտքերի հետ կապված, վերջապես սովորեք հայությունից վերցնել, խեք փող վերցնում։ Մերրանք ձեզ ասելով, ես հայությանը ծախեք, մեզ ծախեք, եկամ տարկնել հարկեք, դրանց հետո ինքն իրանք կսպասարկի։ Այդ ի՞նչ անգրագիտություն է։ Հանեք ձեր կենտրոնական բանկի նախագահին, հանեք ֆինանսների նախագահին, ինքներդ հեռացեք։ Ես պրոֆեսորան լուսումներ եմ ձեզ ասում, ոչ մի պարտքի բերել մենք չենք ունենում։ Մեր ժողովուրդը գնում ենք, մեր ժողովուրդը այսօր գնում է եվրո դեպոզիտ տնի 5%-ը, դոլար դեպոզիտ տնի 3%-ը, դու 4%-ով գնում ես Լոնդոնից ես բերում, այստեղ 3%-ով վերցրու։ Ու հարկի դիվիդենդը 1%-ը։ Ինքն իրանք սպասարկի արդեն։ Պարտքը չի ավելանա։ Եվ վերջապես ամենավերջին դիտողությունը։ Չի կարելի վերցնել պետական պարտք սպառման կապակցությամբ։ Երբ որ ունես պետական պարտք, ունես пассив։ Որպեսզի սա փոխադրվի, պետք է ունես ակտիվ։ Մի հատ լուսումը, որ մի հատ կամուրջ սարքես, մի հատ թունել սարքես, մի հատ գորզան սարքես, պարտքը վերկալում եք մեկ թոշակ տակ։ Շնորհակալություն։ Պարոն Փաշինյան, նախ ես ուզում եմ անդրադառնալ այն հարցին, թե 6 ամիս ինչ են անում, ինչի պաշտպանական բնագծերը կազմակերպված եւ կառուցված չէր։ Շատ պարզ պատճառով, որովհետեւ այդ նույն ընդդիմությունը զանգում էր գեներալիտետին, ասում էր, գիտեք ինչ, գործ չունեք այդ սահմաններին, ի՞նչ գործ ունեք, ձեր հակառակորդը բանում է, Երևանում է։ Բա որ ցույցի եք կանչում գլխավոր շտաբին, այն մյուս գեներալներին, զինվորականներին, որ ներքաշում էիք ու ներքաշում եք քաղաքականության մեջ, բա գիտեիք ո՞նց է ալնելու։ Այո, պետք է առաջին հերթին քաղաքականությամբ զբաղվող զինվորականներից մաքրել բանակը, որպեսզի մարդիկ իրանց գործով զբաղվեն, ոչ թե ցույցեր անեն, քաղաքական բաներ անեն, ինտրիգներով զբաղվեն։ Բայց ընդդիմությունը դրա համար պատասխան է տալու։ Իրանք չէին ասում, որ զանգում են գեներալներին պատերազմի ժամանակ, ասում ենք, «Արա ինչ գործ ունեք այդտեղ, որ կռվում եք, հետ եկեք Երևանում կռվեք»։ Հետա հետ եկան տեսակ արդյունքները։ Հիմա էլ բողոքում եք։ Պետությունը իր բոլոր պարտ, այսօր ֆինանս բանակը զինված ուժերը ամենամեծ բյուջետային հատկացումներն են ստանում։ 48%-ով մենք ավելացրել ենք ռազմական ծախսերը։ Ոչ մի կառավարություն ենք հատ պաշտպանական եւ ռազմական ծախս չի արել, ինչքան մենք։ Շնորհակալություն։ Եթե փաստեր կային, ինչու՞ չէ։ Ժամանակը սպառվել է, պարոնակ։ Ինչ ենք անում։ Եթե փաստեր կային, որ այդպիսի քայլեր են արել, որ ասել են վերադարձեք, եթե դեպքում դա դավաճանություն է, պատժեիք։ Ձեր հարցերից են հայտարարել, ձեր վարչապետի ձեր Ժամանակը սպառվել է։ Կպատժեն։ Ժամանակը սպառվել է։ Եվ պատժել են, եւ պատժելու են, եւ պատժում են։ Ժամանակը սպառվել է։ Հիմա մեր հարցի հերթն է, խնդրեմ։ Այո, հաջորդ հարցին անդրադառնանք։ Կրթությունը թերևս ամենակարևոր ոլորտներից մեկն է, խոսենք մի քիչ նաեւ այս ոլորտի մասին։ Խնդրում եմ նշեք կրթության առաջնահերթ խնդիրները ըստ ձեզ եւ ինչպես եք լուծելու դրանք, համեցեք ձեզ հետ սկսենք, պարոն Գալստյան։ Կարծում Հայաստանի Հանրապետությունը պետք է վերադառնա նախկին 10-ամյա կրթությանը։ Պետք է վերականգնվեն նախկին պրոֆտեխ ուսումնարանները եւ տեխնիկումները, որը որ հնարավորություն կտա սովորական քաղաքացուն, եթե չի ուզում ավարտի եւ գնա բուխ, կոնա կարողանա իր արեստը սովորի եւ կարողանա իր կրթությունը կամ հետագա արեստով ունենա իր հնարավորությունները կյանքում ապրելու։ Կան այդ ոչ այդ մասշտաբով, ոնց որ եղել է նախկին սովետականության ժամանակ, գրեթե գոյություն չունեն ուսումնարաններ եւ պրոֆտեխ ուսումնարանները ընդհանուր դիպլոմ տվող հիմնարկներ են, նման գործառույթ բացարձակապես չի իրականացվում։ Նաեւ 12 ամյա կրթական համակարգը պետք է վերադառնա 10 ամյա կրթական համակարգին,
դպրոցը ավարտելուց հետո մարդը պետք է ոչ միայն բանակ գնալ է գոնե տղաների մասին ախոսքը ունենա ողջամիտ ժամանակ իր ապագան եւ ուղղությունը ուղղելու համար առավել եւս ես համարում եմ որ սովետական միության կրթական համակարգի փորձը փայլուն փորձ է եղել գոնե թե այդ սերունդի հաշվին մենք ունեցել ենք հաղթող պետություն Շնորհակալություն պարոն Սարգսյան Ես մեծամասամբ համաձայն եմ, մենք այդպեսի նաև ծրագիր ունենք, որ տասամյա կրթությանը վերադառնանք, որովհետև դա իսկապես անհրաժեշտ է։ Մենք պետք է մտածենք, ինչ մասնագիտություններ են մեզ անհրաժեշտ, պլանավորենք դա, եւ եթե մենք գիտենք, թե տնտեսությունը ինչպես է զարգանալու, որ ոլորտներն են զարգանալու, համապատասխան մասնագետներ պետք է պատրաստվեն եւ բանվորական կվալիֆիկացիա ունեցողները եւ բարձր մասնագիտական կրթություն ունեցողները դրա համար այո պետք է նաեւ այսպես կոչված այն ժամանակ կոչվում էին պրոֆցեխ ուսումնարաններ հիմա կարող է այլ կերպ անվանել բայց ամենայնպես այդպիսի ուրեմն դասակարգ պետք է լինի ինչ վերաբերում է բուհերին ապա այստեղ եւ ներերեցություն ամենագլխավոր հարցերից մեկը ազգային արժեհամակարգի հիման վրա պետք է լինի դպրոցը մեր Եթե մենք այդ ուզում ենք ընտանիքը ավելին ամրացնենք, մենք ուզում ենք մեր հավատքը պահպանենք եւ մենք ուզում ենք իսկապես հրաժարվենք այն ամբողջ արատներից, որը մեզ ուզում են ներշնչել, ուրեմն մեր երեխաները պետք է ստանան արժեհամակարգին համապատասխան կրթություն եւ ինչ վերաբերում է բուհերին։ Ավարտել ժամանակը, պարոն Սարգսյան, Տիկին Տոնյան, խնդրեմ։ Քանի որ արդեն ասացին բաներ, որոնք ես իհարկե կուզեի ասել, համաձայն եմ տասնամյա կրթության հետ եւ արժեհամակարգային կրթության հետ, ես կխոսեմ մի այլ դրույթի մասին, այն որ մեր երկրում երբևէ աշակերտը երեխան չի համարվել պետության գլխավոր ռեսուրսը եւ այսօր կրթական համակարգը պետք է կառուցվի բացահայտման հիմքի վրա, այսինքն պետությունը պետք է իր կրթական համակարգով բացահայտի մարդուն որպես ռեսուրս եւ ուղղորդի արդեն հետագայում այդ ռեսուրսը դեպի երկրի տնտեսության եւ բոլոր գիտության եւ բոլոր ոլորտների զարգացման գործում։ Այսինքն մենք կրթությունը պետք է այնպես կառուցենք, որպեսզի նախ եւ առաջ մեր ռեսուրսը գնահատենք մարդկային եւ անպայման պետք է այդ կրթությունը դառնա հիմք ձևավորելու էլիտաներ։ Ռազմական էլիտան, հոգևոր էլիտան, մշակութային էլիտան, կրթական էլիտան, այն ինչը այսօր ցավոք փորձում են ընդհակառակը ոչնչացնել, որովհետև որևէ երկրի զարգացման հիմքում իր մտավոր կարողությունն է։ Այսօր ցավոք մեր կրթական համակարգից մեր ամբողջ մտավոր կարողությունը, սերուսկը քաշած տանում են արտերկիր։ Արդեն ավակ դպրոցներում եւ բուհերում գտնում են մեր լավագույն սաներին եւ արտահանում են, որը պետք է մնա եւ ծառայի պետականաշինությունը։ Պետությունը պետք է պատվեր իրականացնի կրթության համակարգում։ Պարոն Սարգսյան, ձեր միկրոֆոնին։ Գիտելիքը ամենաթանկ ապրանքն է, իսկ գիտելիք ստեղծելու համար լուրջ փողեր են ներդնել պետք։ Մենք գտնում ենք, որ մեր բնական ռեսուրսներից առաջացած գումարները մենք պիտի ուղղորդենք երկու ուղղության վրա։ Առաջին՝ սպառազինություն, երկրորդը՝ գիտություն ու կրթություն։ Մենք համարում ենք, որ մեր մանուկների մեջ դեռ միկոյաններ կան, որոնց շարժիկներ կօրինեն։ Մենք բուհական կրթության համակարգում առաջիններից մեկն ենք եղել, որ խոսել ենք բուհական քաղաք ստեղծելու, բերել ենք Վրաստանի Ռուստավի օրինակը, որտեղ քաղաք է ստեղծվում Մյունխենի տեխնոլոգիական համալսարանից, որը աշխարի լավագույն տասնյակի մեջ է մտնում եւ գտնում ենք, որ հայերը ավելի մեծ հնարավորություն ունեն տեխնիկական կրթություն ստանալու եւ գիտելիք արտադրելու, իսկ նախակրթական դպրոցական կրթությունը համարում ենք, որ պիտի ավելացվի մանկավարժների թիվը, կրճատվի դասարանների թիվը, դասարանում մասնակցող աշակերտների թիվը, դրանով ավելի որակյալ կրթություն ապահովել եւ համարում ենք, որ տասնամյա կրթությունը անհամեմատ ավելի ճիշտ է մեր պարագայում, մեր դեմոգրաֆիական խնդիրներից ելնելով։ Շնորհակալություն, պարոն Մարուկյան։ Ես այստեղ խորհրդանական ուժ եմ ներկայացնում, սիրելի հայրենակիցներ, եւ մենք այն ուժն ենք, որ առաջարկել ենք Երևանից բուհերը հնարավորինս դեպի մարզային քաղաքներ տեղափոխել եւ այդ միջոցով նաեւ այդ քաղաքները զարգացնել եւ այնտեղ բուհական կամպուսներ ձևավորել, նաև պաշտոնապես կառավարությանը դիմել այդ հարցով։ Կրթական, այսպես կոչված բարեփոխումներին ընդդիմացել ենք, շուրջ 40 էջից բաղկացած առաջարկներ եւ հարցապնդում ենք ներկայացրել, որի արդյունքներով գործող կրթության եւ գիտության նախարարին այդ ժամանակ անվստահություն ենք հայտնել, որ պաշտոնան կանի խորհրդարանը, սակայն այդ նախաձեռնությունը մերժվել է։ Պատերազմից հետո նախարարը պաշտոնան կարվեց։ Հարցապնդում ներել էր պատերազմից առաջ, անհասկանալի էր, թե եթե պատերազմից առաջ պաշտոնանքի մեր նախաձեռնությունը մերժում է, պատերազմից հետո ինչի հանեցին այդ մարդուն աշխատանքից։ Մենք ամեն մի իրավիճակում ներկայացրել ենք այլ ընտրանքներ կրթության հետ կապված։ Ակնհայտ է, որ պետք է մեծ ներդրումներ անել, պետք է հնային համապատասխան միջազգային փորձին համապատասխան
փող հատկացնել կրթությանը, գիտությանը եւ գիտության զարգացմանը այլ ընտրանք չունի Հայաստանում։ Մարդը մեր հիմնական ռեսուրսն է։ Պարոն Բագրատյան, այստեղ էլ մենք ունենք տվել եք միակ լուծումները, ոչ մեկին չնմանվող։ Խորը վերլուծան հիման վրա։ Լսեք, թող մի կողմ թողնենք գիտելիք, միտելիք, այդ բոլորը հասկացանք, որակով պիտի լինի։ Ոնց պիտի կազմակերպվի կրթությունը։ Ես դասավանդում եմ Երևան, Կիև, Բեռլին։ Ես կարում եմ համատեմ 3 պետություն։ Բեռլինը կամ Անգլիան, դա առաջարկի կրթություն, այնտեղ փողն անցնում է։ Այնտեղ եթե չես սովորում, քեզ հանում են դուրս։ Երևանում, եթե ես մեկին դուրս եմ թողում, ասում եմ դու ինստիտուտը փողից ես զրկում։ Մեռանք ասելով, բուհերը, դպրոցները, տվեք սերտիֆիկատ, մի տվեք բուհին փող, պետական պատվեր, դպրոցին փող մի տվեք, այս սերտիֆիկատը ճղեք, ասեք, էսի քեզի 5-րդ դասարանի մաթեմատիկայի սերտիֆիկատ, որ դպրոց ուզում ես գնալ այցելի, կոնկուրենցիա ստեղծեք դպրոցների մեջ։ Դպրոց չկա, ի՞նչ դպրոց։ Ո՞վ է դպրոց գնում, 4-րդ, 5-րդ դասարանից գնում են արտադասարանական ուսումնարան։ Դուք գիտեք, որ դպրոց չկա, ընդունեք, որ չկա։ Հələ գնացեք մետ 9-րդ դասարանի դպրոցները մի օր ստուգեք, որպես կառավարություն, քանի հոգի կա։ Այդ երեխա գրում է նույն դասատու հետ իրիկունը փողով պարապում է։ Է արեք է սերտիֆիկատ ախպեր։ Այդ դեպքում կոնկուրենցիա կլինի։ Դպրոցի տնօրեն կանչի կասի դասատու արի ստեղ։ Այս երեխա քիչ չեն գալի քո մոտ։ Ինչի՞ է սերտիֆիկատ։ Ինչքան սերտիֆիկատ ավակեր, դրանից հետո կետա ֆինանսների նախարարություն կասի ինձ փող տու։ Պարոն Բագրատյան, ձեր ժամանակը սպառվել է, շնորհակալություն։ Հա, ինչպես։ Չէ, հետո հարցը բնման ժամանակ։ Հնչած մի շարք շեշտադրումների հետ ուղղակի չեմ կարող չհամաձայնվել, որովհետև օրինակ կրթության տեղեկության ցույց տված ստուգումները, թե ինչ գիտելիքների է տիրապետում Հայաստանի դպրոցների աշակերտները, ուղղակի խայտառակ ցուցանիշներ են ի հայտ բերել։ 2019 թվականին արված հետազոտության համաձայն, մինչև 10 տարեկան երեխաների 30%-ը անգրագետ հաստեյության, կարդալու կանոններին չի տիրապետում։ Եվ իմ մեկնաբանությունն այն է, որ վերջին 20 տարվա ընթացքում էլիտան դիտավորյալ կրթությունը դարձրել է էլիտար զբաղմունք, ինքը իր վերարտադրությունը կազմակերպելու համար, որ երբ որ կադրային թափուր տեղ լինի, մենակ իրանք եւ իրանք երեխեքի համար հասանելի լինի դա։ Մենք ինչ ենք արել։ Մենք եկել ենք 161 միլիարդ դրամով ավելացրել ենք կրթության ֆինանսավորումը։ Մենք կառուցել ենք 202 մանկապարտեզ, նորոգել կամ վերանորոգել ենք 52 դպրոց։ Եվ մենք պլանավորում ենք առաջիկա 5 տարիներին 500 մանկապարտեզ եւ 300 դպրոց կառուցել։ Ընդ որում, մենք հիմա արդեն սկսել ենք ուսուցիչների աշխատավարձի բարձրացման process-ը, եւ ատեստավորված ուսուցիչները նոյեմբերից կստանան 30-ից 50% ավելի աշխատավարձ։ Ես ուղղակի ներողություն եմ խնդրում մի նախադասություն։ Ես տասամյա կրթություն ասելով ես չգիտեմ ինչ նկատի ունեմ։ Մենք ընդհակառակը կրթության ժամկետը պետք է մեծացնենք։ Երեխան կրթությունը սկսում է մսուր մանկապարտեզից։ Շնորհակալություն։ Պարոն Գասյան, դուք դերից էինք սկսել։ Այո։ Ճիշտ է, հիմա հարց տալու ժամանակն է, եթե չեմ սխալվում, պարոն Սարգսյան ձերն է։ Ում եք ուզում հարց ուղղել։ Գիտեք, շատ կուզեմ, որ պարոն Բագրատյանը շարունակի այդ վերլուծությունը։ Իրոք, ես տնտեսական այստեղ խնդիրներ առաջ եկավ։ Պարոն Բագրատյան, վերջապես համոզվեցիք, որ ազատական շուկա ընդհանրապես չկա։ Պետք է անպայման պետություն ունենա իր կարգավորիչ դերը։ Այս ուղղակի որպես խնդիր, իսկ հարցս հետևյալն է։ Դուք անընդհատ վերլուծություններ եք անում, տնտեսական հաշիվներ եք ներկայացնում, բայց ինձ համար շատ կարևոր է երկու խնդիր։ Մենք ունենք ռազմավարական նշանակության այս պահին մի ճանապարհ, որը կոչվում է Հյուսիս-Հարավ, Եվ ունենք հնարավորություն երկատգից ունենալու, որը ցավոք սրտի 98 թվականին փորձ արեցինք իրականացնել Եվրոպան կապելով Բանդերաբաս, այդ ծրագիրը իմ խումբն է ձևավորել, համենայն դեպս այն ժամանակ ժողովեց եւ այս հարցը ավարտեմ։ Այսինքն այս երկու ռազմավարական նշանակության ճանապարհների վերաբերյալ ո՞րն է ձեր կարծիքը։ Պարոն Բագրատյան, մեկ լոկե ունեք, ազատական տնտեսություն չկա, դուք համոզվել եք։ Նախ Բագրատյանը գրել է հասարակական պետությունի գիրքը։ Միակ հասարակագիտական գիրքն է, որ միջազգային համույթը ընդունում է որպես տեսություն, եւ միակն է, որ գրվել է Հայաստանում։ Այդ տեսությամբ ես ասում եմ 20-25 տարի մեկ ազատականները դառնում են ավելի կենտրոնացված ցիկլա։ Այսօր ինչ որ անում ենք հանրապետությունում, այսօր հանրապետությունը կարիք ունի հասնել առաջարկի տնտեսությանը, որ պետությունը ամենից քիթը խոտում է, որ խրախուսի, որովհետեւ երշիկ կարելի է արտադրել սպառման խրախուսելու վրա։ Բայց IT տեխնոլոգիա պիտի արտադրելու համար օգնես։ Բագրատյանը միշտ դա եղել։ Բագրատյանը չի ասում լինել լիբերալ կամ սոցիալիստ։ Բագրատյանը միշտ մնացել է որպես գիտնական այդ հարցում։ Տեսաբան։ Ռազմավարական ճանապարհը մենք ամեն ինչ անում ենք, որ կառուցվի Սիսիանից լիճ հատվածը, 1.5 միլիարդ չինացիկ։
Կարեն Կարապետյանի հետ աշխատանքներս գնում էին, չստացվեց, միակ հարցով ինքը զանգել է ինձ, որ կարաս դրան զերուցդ բաց չթողնես չինացիներին, ասի բաց չթողնեմ, 13 անգամ եկան, 7 միլիոն դոլար փող ծախսին, ուսումնասիրեցին այդ ճանապարհը, որտեղ կա 18 հատ կամուրջ, 9 հատ թունել, գնացինք Տիգրան Ավինյանի հետ համատելու, հանդիպելու, ասես 3 օրում պատասխանեց, անցավ 3 տարի։ Անցավ 3 տարի։ Վերջ, զախողվեց այդ հարցը եւ փչացին Ղարաբաղի արձագանքի համար 1 րոպե, պարոն Սարգսյան։ Ես ինձ կարող եմ արձագանքել, ժամանակը քիչ է։ Դուք ինքներդ ձեզ դա օրիգինալը բաց չեք կարող։ Ես հիմա արձագանքեմ ձեզ, որովհետեւ այստեղ տեսեք, ճանապարհի այդ կառուցումը ես չգիտեմ ում պատճառով եւ ոնց Սա մեզ բերեց մի այնպիս իրավիճակի, որ մենք ռազմավարական նշանակության ճանապարհ չունենք։ Այն է, որ Ադրբեջանը, Թուրքիան և Վրաստանը կառուցեցին երկաթգիծը Ղարս, Թբիլիսի, Բաքու, և մենք Էլինորից որևէ այդպիսի ճանապարհ չունեցանք դուրս։ Ինչ է նշանակում սա։ Ուրեմն կառավարությունները մեկը մյուսին փոխարինելով, ուղղակի այսպես փոքր մի ինչ-որ խնդիրներ, իրավիճակային ուրեմն խնդիրներ են փորձում իրականացնել, լայնածավալ ծրագրեր չկան, լայնածավալ, որը իսկապես հեռանկար է տալիս երկրին։ Մենք այսօրվա դրությամբ, տեսեք, հայ, ճիշտ է, կարող են ասել, որ այս ճանապարհին այսքան կերան, այնքան կերան, հասկացանք, բայց այս ճանապարհը ուրեմն պետք է վերցնել և տեսնել, ով էր այդ ուտողը և դրան համապատասխան ձևով պատժել, և հիմա սկսել այնպիսի շարունակություն, որը մեզ ապահովի ամտանգություն։ Նախ քննարկումը, ես եմ։ Նախ քննարկումից ակնհայտ դարձավ, որ Հայաստանում ներդրում անողների ցանկություն կա, այսինքն մարդիկ կան, որոնք ուզում են Հայաստանում ներդրում անել, մինչև այդ մերժում էին, որ չկա։ Ներդրում անողներ կան թե ջրային ոլորտում, թե մետաղական հանքերի ոլորտում, ներդրում անողների պակաս Հայաստանում չկա, այն ուղությունների վրա, որոնք լիկվիդային են։ Եվ այս առումով ես համաձայն եմ իմ գործընկեր պարոն Արամ Սարգսյանի հետ, նույն անվանակցից, որ պետության դերը պիտի կարևոր լինի, որտեղ ներդրողները հիմնականում չինացիներ են, որտեղ կոմունիստական կուսակցություն է և իրենք ուզում են պետության հետ աշխատել, ու այստեղ պետությունը պիտի ընդառաջ քայլանի, այսինքն պետությունը ինչ-որ չափով պիտի մասնակցի այդ ծրագրերին, նաև մեծ արևմտյան ընկերությունները, որոնք փորձում են այստեղ խնդիրներ դնել և մեծ աշխատատեղերի խնդիրներ լուծել, իրենք պրոբլեմը դեմոգրաֆիական ունեցած մարդկային ռեսուրսների հետ է կապված և պետության հնարավորությունների, և այստեղ էլ պետությունը պիտի իր մասնաբաժինն ունենա։ Պարոն Մարուկյան, ես ուղղակի գիտեք զարմանում եմ, երբ որ նախկին վարչապետը կամ գործող վարչապետը ասում են ինչ-որ բաներ, որը որ պետք է անել, ուզում եմ հասկանալ, պարոն Բագրատյան, ձեր ժամանակ նույն դպրոցների հետ կապված վարչապետ եք եղել, նույն մյուս հարցերի հետ կապված, դրան կարվել են, թե չեն արվել, որտեղ վերջին թող անեին, թե պարոն Սարգսյան 4 ամիս ա եղել, բայց ասենք 4 ամիս չեմ եղել, 6 ամիս եմ եղել եւ արել եմ կարճ ժամանակը, այսինքն այս իմաստով դուք ասեք, գոնե ասեք, մենք մեր ժամանակի ձեով ենք արել, հիմա այս ձեով ա պետք անել, մեկ էլ շատ հետաքրքիր ինֆորմացիա է, որ ներդրում են տապալել փաստորեն, քնտրեի դա մի հատ ավելի մանրամասն բացվեր, պարոն Մարգարյան, նո դպրոցները 2 տարի մեկ վերանորոգվում են, Հայաստանում կար 1000 դպրոց, ուրեմն դու տարեկան 400-500 պիտի վերանորոգես։ Չէ, ձեր ասած սերտիֆիկատի ինստիտուտը ներողական մասին չեմ ասում։ Դու գա պարեկ ասում, որ ձեր ժամանակ սերտիֆիկատի ինստիտուտը 96 թվականներն էի։ Պատերազմներն նոր ոտի կանեցին, լույս տվեցին, ատոմական լույս չկար, լույս եղավ, 5-ից զավթ կառուցեցին ռազմական գրանցում գրանցում։ Նոր պատերազմներն ենք ասել։ 96 թվականներ ծրագիր եղել է, եղբայր։ Արդեն առաջին որոշումը կառավարությունը ընդունել է։ Օրը ունի 24 ժամ, ես աշխատել եմ 34 ժամ օրը։ Ծրագրի մասին, ճանապարհի մասին, հիմա ճանապարհ, ձեզ հետաքրքիր է։ Լսեք, այսօր օրինակ Ղապան չեն կարող գնանք, շատ խայտարակ վիճակ ստացվեց։ Եթե մենք գնում ենք Գորիս Շուռնուխով, Թուրքի լծի տակով ենք հասնում։ Եթե գնում ենք Հալիձեր Տաթովով, գնում ենք Աeroportu մոտ, էլի Թուրքի լծի տակ։ Այսօր իրանական բեռնատարներ չի գալիս։ Այդ բանը չինական բեռնատարները գնում են Ադրբեջանով։ Չինաստանը մեզ ասաց հասարակ բան, եւ ես ամենաբարձր մակարդակով եմ խոսում։ Ես իր այցի ժամանակ նպաստել եմ, որ Սի Ցինպինին հանդիպել է։ Չինաստանն ասում է հասարակ բան։ Դեռ ասում եմ, դու քրիստոնեական պետություն ես, ուզում եմ Պակիստանով գամ, Իրանով, Հայաստանով դուրս գամ, Վրաստան, սա կլինի թե չէ։ Հայաստանը ասես չէ։
Իսկ հիմա առավել եւս հիմա ասում եմ, տղեք, արեք խոսանք, գրանք վարչապետների բաների կառավարության խոսա, եկեք։ Որ ասում եմ, հիմա որ գանք, ձեր այդ քոսո ճանապարհները, որը բարձանում է մինչեւ 2600 մետր, բանում քաջարանում, որը ձմեռը 4 ամիս փակա, տարի 12 ամիս բան չունեք։ Մենք պետք չեն, բացի դա ձեր ճանապարհները, որ գալիս եք, մեկ ադրբիջանով ենք աստում։ Իլխամը նեղանում է, հենա մի անգամից ադրբիջանով կետանք։ Շնորհակալություն։ Իրանա վրացական տրանզիտը դեպի Վրաստան, Հայաստանով էր մասամբ աստում։ Հիմա աստում է Թուրքիայով ու Արդարով։ Շատ լավ, պարոն Բագրատյան, ես մնաց չհասկացա 24 ժամ, ոնց է 34 ժամ։ Դե տենց էինք աշխատում, այտենց խելագարի պես, որ հասցնեինք, որ պետությունը ոտի կապի։ Հայաստանը Իրանին ներողություն, Չինաստանին չի ասել, չէ։ Չինաստանի նախագահի վարչապետի այլ պաշտոնյաների հետ այդ հարցը քննարկել ենք եւ մեր առաջարկները արել ենք։ Ուզում եմ ասել, որ հյուսիս հարավ ճանապարհի Սիսիան Ագարակ հատվածի վերաբերյալ մրցույթը հայտարարվում հիմա արդեն։ Հաջորդը տնտեսության հետ կապված, ես ուզում եմ պաշտպանել պարոն Սարգսյանի արտահայտած դիրքորոշումը։ Մեր մեծագույն խնդիրն էս, տեսեք, մենք անընդհատ բողոքել ենք, որ մենք նավթ չունենք։ Հիմա մենք ունենք 21-րդ դարի երկու հիմնական նավթերը։ Մեկը Պղինձնա, որի արտադրությունը Հայաստանում կազմակերպելու ձուլարան ստեղծելը պետք է լինի մեր առաջնահերթ նպատակներից, եւ երկրորդը ջուրն է, եւ մենք առաջիկա այ այս մեր նախընտրական ծրագրում գրել ենք, որ առաջիկա 5 տարվա ընթացքում 15 ջրամբարի շինարարություն սկսելու ենք եւ մի մասն էլ ավարտելու ենք։ Ինչ վերաբերվում է ընդհանրապես այդ ներդրում տապալելու դեպքերի վերաբերյալ, իրականում այդպիսի դեպք չկա, մենք Չինաստանին հրավիրել ենք, հրավիրում ենք, եւ ես ուրախ եմ, որ հյուսիս հարավի այս հատվածի վերաբերյալ հետաքրքրություն ունեն Չինաստանը, Ֆրանսիան, Իրան, Իսլամական Հանրապետությունը, Ռուսաստանը։ Երկու րոպե, եթե կան այլ կարծիքներ։ Ես ուզում եմ ասել, տեսեք, պարոն Փաշինյանն ասում է, ես աջակցում եմ պարոն Սարգսյանի ասածին, նկատի ունի նաեւ, կարծում եմ, հանքարդյունաբերության հարցը, չէ՞ նույն ձևով։ Այո։ Այն, հիմա բայց եթե այդպես է, ամուսարը աշխատում էր, բայց դուք եկաք ձեր ժամանակ փակվեց ամուսարը։ Եթե պետք է դու երի գաք ասեք, ես աջակցում եմ, ուզում եմ բացեմ, ինչի փակեցի 3 տարի հետ ընկավ այդ հանքը։ Այսինքն դրա հետ կապված ձեր տեսլականը ո՞րն է։ Հիմա պարզվում է, որ ուզում եք բացեք ըստ ձերս ասացի, եւ եթե այդպես է 3 տարի ինչի հետ գցեցիք այդ ներդրումը, միջազգային ներդրումը վարի գնաց Կանադայում այդ բաները, ուրիշ արդեն ընկերությունը առել, որ ավելի փակ աշխատում քանեն է, որ առել էր, որը թափանցիկ էր, այսինքն ինչի դա եղավ էլի, որ հետո 3 տարի հետո պետք ասեիք հիմա աջակցում եմ։ Ուրեմն երբ որ կա հանրային Ես ինքս չեմ աջակցում, ասեմ։ Հանրային մտահոգություն եւ բնապահպանական հարցերի վերաբերյալ մտահոգություններ, մենք պետք է այդ հարցերի պատասխանը բոլորը ստանանք, եւ հարցերը պատասխանները ստանալուց հետո նաեւ տեղական հանրության կարծիքները հաշվի առնելով, նաեւ համայնքների կարծիքները հաշվի առնելով կայացնել որոշում։ Հաջորդ խնդիրը, որ դուք ասում եք, տեսեք, վարչապետ են դառնում, ասում են կրթությունը ասենց խնդիրներ ունի, դե լուծեիք։ Մենք լուծում ենք, ես ասացի, որ այս ընթացքում 202 մանկապարտեզ են կառուցել, նորոգել, հիմնանորոգել 50 դպրոց, եւ մենք ուսուցիչների աշխատավարձի նոր համակարգ են գտնում, որը մենակ աշխատավարձի հարցը չի, ինքը երաշխավորելու է, որ միայն որակյալ ուսուցիչա մտնելու դպրոց, որովհետեւ նաեւ մենք այսօր ունենք ցավոք սրտի կրթության քաղաքականացվածության խնդիր, եւ երբ որ կան օրինակ կրթության համակարգում աշխատողներ, որոնք աշխատել են միայն նրա համար, որ ձայն են բերել, որ վստահված անձ են եղել, որ ցուցակներ են ներկայացրել, որ ուսուցիչների ծնողների շրջանում ընտրակաշարք են բաժանել։ Հիմա ժողովը սպառվեց պարոն Սարգսյան, հիմա մեր հարցի հերթն է, մենք սկսելու ենք պարոն Սարգսյանից, եթե չեմ սխալվում։ Իսկ հարցը հետեւյալն է, ես հետևում եի, դուք գիտեք, որ Էրդողանը գտնվում էր Բաքվում եւ այնտեղ խորհրդարանում խոսելուց նա ասաց, որ ձեռք է մեկնում Հայաստանին, ցանկանում են նոր հարաբերություններ կառուցել, նոր ֆորմատներ, եւ Հայաստանը պետք է, կամ եթե ուզում է, թող օգտվի այդ հնարավորությունից։ Հարցը այսպեսին է. ինչպիսի հարաբերություն մենք պետք է կառուցենք Ադրբեջանի հետ, կարծես թե քիչ թե շատ հասկանալի է, Թուրքիայի հետ, ինչպիսի հարաբերություններ մենք պետք է կառուցենք։ Խնդրեմ պարոն Սարգսյան, 1 րոպե։ Ուրեմն Թուրքիայի հետ հարաբերությունները չեն կարող կարգավորվեն մինչև այն պահը, երբ ոչ թե Էրդողանը, այլ պետությունը, Թուրքիայի պետությունը չհրաժարվի իր վայրակ քաղաքականությունից, այսինքն հայերի նկատմամբ այն անհանդուրժողականությունից եւ այն ճշտամանքից, որը իրենք իրականացնում են։
նրանք են պատճառը եղել Ադրբեջան-Ղարաբաղ պատերազմի, նրանք են իրականացնում այն ծրագիրը, որը կոչվում է Մեծ Թուրան, նրանք են Նախիջևանը ամբողջովին ռազմական բազա ստեղծել, մենք տարիներ շարունակ զգուշացրել ենք մեր բոլոր իշխանություններին, որ այնտեղ այդպիսի իրավիճակ է, եւ մենք պետք է պատրաստվենք այդ ամենին, մեր այդ պատերազմը հանկարծակի չի եղել, դրա մասին պետք է իմանար իշխանությունը շատ ավելի վաղ, եւ պետք է համապատասխան միջոցներ ձեռնարկել. Այսօրվա Թուրքիան օգտվում է միայն մեկ բանից, որ ինքը կարող է իր հզորությամբ անել այն ամենը Հայաստանի նկատմամբ, եթե չունենար Հայաստանի իր ռազմավարական դաշնակիցները. Մենք այս պահին միայն ու միայն պետք է կարողանանք ասել, Թուրքիան, եթե ուսում է Հայաստանի հետ հարաբերություններ ձևավորվի, պետք է առաջիներթին հրաժարվի ցեղասպանության ժխտումից եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Այստեղ շատ հարցեր կան, ես չեմ կարող մեկ օր մեկ շնորհակալություն Տիկինտոնոյան։ Ես այդ հարցին պատասխանելուց առաջ նախ հարց կտամ, թե իսկ ինչի հաշվին է Թուրքիան ուզում մեզ հետ հարաբերություններ կառուցել, եւ երբ որ պատասխանը կստանանք, որ մեր պատասխանը կհետևի, որտեղ մինչ օրս ինչ է հնչում։ Մենք թշնամի ենք դիտարկում, որովհետեւ մեզ թշնամի են դիտարկում, մեզ թշնամի են դիտարկում, որովհետեւ մենք թշնամի ենք դիտարկում, եւ ես հարց եմ տալիս այսպիսի թշնամանքի պարագայում, երբ որ մենք այդ թշնամանքի արդյունքում ունեցել ենք պատերազմ, ունեցել ենք այդքան զոհեր, ունեցել ենք այդքան վիրավորներ եւ ունենք այսպիսի քայքայված տնտեսություն եւ պետություն, ինչպես են կառուցելու մեր հարաբերությունները Թուրքիայի հետ եւ ինչ ենք անելու դառնալու ենք թուրքական վիլայետ։ Այսպիսի առաջարկ, այսպիսի համագործակցություն այս պահին Հայաստանի համար ամենամեծ վտանգն է ներկայացնում, եւ մենք պարզապես այս պահին իրավունք չունենք անգամ մտածելու այդ մասին։ Մենք այդ հարաբերությունները կառուցելու հնարավորություն կունենանք միայն այն դեպքում, երբ որ ոտքի կկանգնեցնենք մեր բանակը, երբ որ ոտքի կկանգնեցնենք մեր տնտեսությունը, կունենանք կառավարություն, կունենանք իշխանություն, որը կունենա կամային հատկություններ եւ կարողանա բանակցությունների սեղանի շուրջ նստել հավասարը հավասարի հետ գոնե հոգեբանությամբ, ոչ թե նվաստացման եւ ընդհանրապես նվաստացումներն անպատասխանությունը հոգեբանությամբ, եւ այդ դեպքում միայն մենք կարողանանք ասել, մենք պատրաստ ենք դրան, թե ոչ։ Պարոն Սարգսյան, մենք գտնում ենք, որ Սյունիքում տարածքի ճանապարհների խնդրի լուծումը, գերիների խնդրի լուծումը եւ սահմանների ճշգրտման խնդրի լուծումը պիտի տեղափոխվի ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, եւ այդ խնդիրը պիտի լուծվի այնտեղ։ Մենք գտնում ենք, որ վեցնյակի առաջարկը մեզ ձեռնատու չի, առավել եւս որ Էրդողանը հայտարարել է, որ Ռուսաստանը դեմ չի Միջանցքին, այստեղ կարծես մեր կարծիքը չեն էլ հարցնում։ Հետևաբար, եթե իրենք մեր հետ հաշվի չեն նստում, մենք էլ իրենց առաջարկը չպիտի քննարկենք։ Իսկ ընդհանուր առմամբ ես կողմնակից եմ ցանկացած երկրի հետ շփվել առանց երրորդ կողմի ներկայության։ Երրորդ կողմի բացառման օրենքը իմ համար ընդունելի է։ Պարոն Մարուկյան, շնորհակալ եմ։ 2008 թվականին, երբ Թուրքիայի հետ ստորագրվեց հայտնի պրոտոկոլները առանց նախապայմանների դիվանագիտական հարաբերությունները վերականգնելու եւ սահմանները բացելու մասին, ես իրավաբան էի, զբաղվում էի իրավապաշտպանությամբ եւ ես կարծում էի, որ դա ճիշտ որոշում էր, սակայն պետք էր Հայաստանի օրենսդրությունը ամբողջությամբ վերափոխել եւ նախապատրաստել սահմանի բացմանը։ Այն ժամանակ ոչ մի բան չի արվել սահմանը բացելու համար օրենսդրությունը ընդունելու եւ մեր օրենսդրությունը համապատասխանեցնելու համար, նկատի ունեմ Տիկինտոնյանի կոմից արդեն նշված էքսպանսիայի հետ կապված, ազգային անվտանգության հետ կապված, որ ցանկացած հող առնել, գույք առնել, բաժնետոնսեր առնել եւ այլն եւ այլն։ Եվ ես իմաստով եւ ես կարծում եմ վաղ թե ուշ հայ-թուրքական հարաբերությունների հետ կապված սահմանների բացումը այլ ընտրանք չի ունենալու, սահմանները պետք է բացվեն, բայց պետք է բացվեն միանշանակ մեր օրենսդրությունը դրան նախապատրաստելու արդյունքում։ Այդ օրը բավականին հեռու է, որովհետև դեռ կան բազմաթիվ կնճռոտ հարցեր, իսկ այդ հարցերը կարող են լուծվել, եթե մենք լինենք միասնական, ազգային համաձայնության կառավարություն ստեղծենք, նորմալ դիվանագիտություն ունենանք, նորմալ նախարարություն ունենանք, նախար փոխնախարներ ունենանք, ովքեր մեր բանակցությունները կներկայացնեն։ Շնորհակալություն, պարոն Սելի բարեկամներ, Թուրքիայի հետ մենք 350 միլիոն դոլարի առևտուր ունենք։ Պարզապես այդ ապրանքները գալիս են Վրաստանով։ Թող մարգարան բացի մերի Գյումրին բացի։ Կամ այսօր մենք ունենք, չէ՞, Թուրքիայի հետ օտային հարաբերակցություն, ես եմ ստորագրել 96-ին հունիսի 8-ին Մեսուտ Յելմազի հետ։ Փակեր, չէ՞։ Մենք գիտենք ոնց էինք Փարիզ թռնում։ Երևան, ասես Մոսկվայով դեպի Փարիզ։ Բան չենք օգտվում B58 կարիդորից։ Եթե խոսքը ճանապարհի մասին է, այո, իհարկե մենք դա ասել ենք միշտ, հա։ Խնդրեմ, բացենք, թող բացի բարքարեն, խիա, ելույթ ունենում Էրդողանը։ Ինչ վերաբերում է կարիդորին, կարիդորին ենա վարչապետքա կարող է պատասխանի։ Կարիդորը ո՞րն է։
Խոսքը ճանապարհի մասին է, տարբեր բաներ են։ Եթե ասվում է կարիդոր, կարիդորի մեջ կա էքստերիտորիալության սկզբունք։ Այդտեղ մենք Թուրքիային, Ադրբեջանին ցույց ենք տալու մինչև վերջ, նույնիսկ որևէ այլ երրորդ պետության երեք մատի կոմբինացիա։ Էտա այդ հարցի լուծումը։ Ոչ մի կարիդոր։ Վրաստանով գրում եք Ռուսաստան այդ կարիդորը։ Շնորհակալություն, պարոն Փաշինյան, խնդրեմ։ Ես այդ թեմային այսօրվա հանրավակում անդրադարձել եմ եւ այստեղ ճշգրիտ համաձայն եմ դիրքորոշման հետ, բայց ես ուզում եմ այստեղ շատ կարևոր հայտարարություն հնչեց։ Պարզվում է, պատերազմի պատճառը Թուրքիան է։ Եվ ես ուրախ եմ, որ ընդդիմության ներկայացուցիչ սա ասում է, որովհետև միջև հիմա ասվում էր, որ պատերազմի պատճառը Հայաստանն է, Հայաստանի կառավարությունն է, տարան Հայաստանի ընդդիմությունը, ասում է, տարան այնպիսի տպավորություն է, որ մեր զինվորներին Ալիևն ու Էրդողանը չեն սպանել, սիրիացի վարձկանները չեն սպանել, Հայաստանի Հանրապետության վարչապետն է սպանել։ Շատ ճիշտ հարց է դրվում, ասում է, պետք է միջոցներ ձեռնարկվեին։ Ինչ միջոցներ? Ես ասում եմ հստակ եւ պատասխանատու, դրա միջոցը ձեռնարկվելը այն էր, որ միջազգային հանրությունը ստեյության մեզ կանգնում էր եւ ասում էր, ձեր իսկ մինչեւ 2018-ը վարած բանակցությունների արդյունքում դուք պետք է 7 շրջանները վերադարձնեք եւ նաեւ Ղարաբաղի 1/3-ը առնվազն հանձնեք Ադրբեջանին։ Երբ որ 98 թվականին Հայաստանի գործող ղեկավարության ձեռքով Ղարաբաղը դուրս վռնդվեց բանակցային գործընթացից, երբ որ 99 թվականին ներողություն Եվրոպայում անվտանգության խարտիան ընդունվեց, որով ըստ էության ճանաչվեց Ղարաբաղի Ադրբեջանի մաս լինելու հեռանկարը։ Բայց կարևոր բաներ կար, պետք էր խնդրեմ, համաձայն եմ, բայց ձեր ասած հիմա քննարկում չենք անում։ Իհարկե։ Խնդրեմ, խնդրում եմ հարց կտակ ես կասեմ։ Ինչ վերաբերում է Թուրքիայի հետ հարաբերությունների բացմանը, կարծում եմ ցեղասպան 1.5 միլիոն ցեղասպանվածները առաջին, երկրորդ, երրորդ Արցախյան պատերազմի զոհերը եւ այսօրվա վերջի պատերազմի զոհերն ու հաշմանդամները մեզ թույլ չեն տալու առանց միջև գոնե գերիների եւ որոշակի խնդիրների հստակեցման Թուրքիայի հետ սահմանների բացմանը։ Շատ ճիշտ նկատվեց, որ իրոք պատերազմը սկսել են ադրբեջանցիները, եւ շատ ճիշտ է, որ պետք է մեղադրվեն դրա մեջ կոնկրետ Թուրքիան եւ Ադրբեջանը, այլ ոչ թե անընդհատ ամեն խոսքի վրա պատերազմը եւ պատերազմի հետևանքները կապենք նախկինների հետ կամ ներկաների հետ։ Շատ ճիշտ է, որ գոնե Թիրախ այդ հարցում միանշանակ նշված լինի, որ մեր ճշտամին ամեն վերջի վերջը Թուրքիան է եւ Ադրբեջանը։ Շնորհակալություն։ Քննարկում դուք ասել, դուք ձեր մեջ ռոպեն։ Այո, ես ուղղակի ուզում եմ պատերազմի հետ կապված։ Այո, ես ասում եմ, որ իհարկե Թուրքիան 4 տարի առաջ քննարկում չենք անում այս թեման, պարոն Սարգսյան։ Բայց ի՞նչ է։ Դա հարց էր, որին դուք բոլորը մեկ ռոպե շնորհակալություն։ Որովհետև հիմա Տիկին Տոնոյանի հարց տալու ժամանակն է։ Խնդրեմ Տիկին Տոնոյան, ու՞մ եք ուզում ձեր հարցը ուղղել։ Ես իմ հարցը ուզում եմ ուղղել վարչապետի պաշտոնակատարին։ Եվ եթե հարցն այսպեսին է, եթե հնարավորություն լիներ վերադառնալ սեպտեմբերի 27-ի նախորեին, ապա դուք ինչպիսի վարկ կդրսևորեիք, էլի կտանեիք երկիրը, այսինքն պատերազմի, թե առաջարկված պայմաններով կդադարեցնեիք պատերազմը։ Դե տեսեք, էլի նույն հարցն է, նույն հարցն է տրվում։ Հիմա եկեք կողմնորոշվենք, մեր ընդդիմությունը ի վերջո պետք է կողմնորոշվի, ով է պատերազմի մեղավորը, Հայաստանը, թե Ադրբեջանը, թե Թուրքիան, որը վարձկաններին տեղափոխել է Ադրբեջան։ Սա շատ սկզբունքային կարևոր հարց է։ Ինչ վերաբերվում է սեպտեմբերի 27-ի վիճակին, գիտեք, հետին թվով միշտ հեշտ է։ Եվ կներեք, ես չեմ ուզում հետին թվով դատողություններ անել, բայց ելի ուզում եմ մենք հստակ հասկանանք, որ ըստ էության բանակցային այն process-ը, որը եկել հասել է 2018 թվին, հստակ արձանագրել է, որ միջնորդները ըստ էության դիրքորոշում են ունեցել, որը համապատասխանել է Ադրբեջանի դիրքորոշմանը։ Մենք սա պետք է հստակ հասկանանք, եւ դրա մասին այսօր արդեն հստակ բացահայտ հայտարարվում են։ Ես չեմ ուզում կոնկրետ հղումները ցույց տալ, բայց մենք էլի ուզում ենք, այսպես ասում են, հող ենք հանձնել։ Մենք հող չենք հանձնել, մենք պայքարել ենք, մենք հուսահատ պայքար ենք մղել, որպեսզի հող հանձնող այդ բանակցային գործընթացը որևէ ձևով կարողանանք բովանդակությունը փոխել, այնպես ինչպես առաջարկում էր։ Այո, ճիշտ է ասում պարոն Սարգսյանը, ինքը մեզ առաջարկների փաթեթ են տվել,
Եվ նաև այդ առաջարկների փաթեթի վրա հիմնվելով, որ մենք ուզեցել ենք նոր կետից սկսենք բանակցային։ Տիկին Տոնյան, 1 րոպե արձագանքի իրավունք։ Ես իհարկե իմ հարցի պատասխանը չստացա, ես ուզում էի հստակ լսել, թե ինչպիսի վարկ կդրսևորվեր։ Եվ այնուամենայնիվ ես ուզում եմ նշել, որ 18 թվականից անցել էր 2 տարի մինչև 2020 թվականը, եւ այդ բանակցություններին արդեն մասնակցել էին բոլորովին այլ իշխանություններ, եւ եթե իրենք այդ բանակցությունների ժամանակ հասկացել էին, որ այլևս հնարավորություն չունեին, պետք է անպայման այդ հողերը զիջեին, ապա ինչու անկեղծ չեղան ժողովրդի հետ եւ ինչու ժողովրդին տարան չպատրաստված պատերազմի, երբ որ օգոստոսին հայտարարություն էր հնչում վարչապետի կողմից, որ մեր բանակը տարածաշրջանում հզոր է եւ հուլիսյան դեպքերից հետո ապացուցել է, որ մենք պատրաստ ենք պատերազմի։ Այդ դեպքում այդ բանակը հետո ինչպես եղավ, որ պատրաստ չեղավ պատերազմին։ Հիմա մենք 5 րոպե քննարկենք, պարոն Մարոյան, խնդրեմ, հերթով։ Ուզում եմ շարունակեմ այս թեման, տեսեք, ուզում եմ պարոն Փաշինյանին նաև արձագանքեմ, բայց եթե այդպես է, պարոն Փաշինյան, մայիսի 6-ին ես իմ մոտ եմ հրավիրում որպես խմբակցության ղեկավար արտաքին գործերի նախարար Զորաբ Նացականյանին եւ հարց եմ տալիս, որ պարոն Նացականյան Լավրովը հայտարարություն է արել, ամբողջ քաղաքական դաշտը խոսում է այն մասին, որ հողերը տալիս են, հանձնում են, չգիտեմ ինչ են անում, բան։ Չեմ ուզում այդ բառը օգտագործեմ, որ ասեցիք, այդ շահարկվել է։ Եվ ինձ ասվում է, որ մենք ֆորմատ ենք փոխում, մենք քննարկում ենք, ամեն ինչ նորմալ է, մի անհանգստացեք, всё под контролем, ռուսերեն ասած։ Գնում է արտգործնախարարը։ Հաջորդ օր ինձ մոտ եմ հրավիրում վարչապետին։ Վարչապետն էնա գալիս, նորից նույն հարցը տալիս եմ, նորից ասում է, որ այսա քննարկումները գնում են, բան, բայց չի ասում, որ բանակցությունները ինձ հագնացի, որ պետք է հողերը տրվեն կամ պետք է լինի պատերազմ, ասում են նորմալ է, ամեն ինչ քննարկվում, մենք կոնցեպտ ենք ուզում փոխենք, ուզում ենք Արցախին վերենք սեղանի շուրջ, մենք ասում ենք, այո, աջակցում ենք Արցախին վերադարձնել բանակցային սեղանի շուրջ, դուրս եմ գալիս ԶԼՄ-ներին, ասում եմ, այո, ես հավատում եմ, որ այստեղ չկա դավադրություն եւ շահարկումներ են այդ հողերը հանձնելու վերաբերյալ։ Շնորհակալություն։ Եվ դրա պատճառով է մինչև հիմա այս մեгаդուրը դեռ մասնակցում, բայց ավտին չի չէին ասում։ Շատ լավ, պարոն Սարգսյան։ 18 թվականին, երբ որ պարզ դարձավ, որ բանակցային գործընթացը մեր օգտին չէ, բայց դա ավելի շուտ էր պարզ, որովհետև այդ քաղաքական բանակցությունները վերել էին փակուղի, որովհետև մեկն ասում էր իմն է, մեկ ասում էր իմն է։ Մենք այդ ժամանակ էինք առաջարկում իրոք ներկայացնել իրավական փաթեթը։ Սա մեկ, երկրորդը։ Մենք տեսնում ենք, չէ՞, մենք պետք է հետախուզություն ունենանք, հասկանանք, որ շատ ավելի վաղ այդ պատերազմը նախապատրաստում է մեր հակառակորդը, մեր թշնամին։ Իհարկե նրանք են սկսել, բայց դա չի նշանակում, որ Հայաստանը մեղավոր չի այդ արձում։ Հայաստանը մեղավոր է այնքանով, որ չի կարողացել համապատասխան միջոցներ ձեռնարկել։ Ես ուզում եմ հիշեցնեմ, ամսի 10-ին քանի անգամ արդեն դրա մասին ասել եմ, հիմա նորից կրկնում եմ։ Եղավ առաջարկություն Մոսկվայից, հաշվի առնելով, որ 2000 գրոհայիններ եկել են, ասել են Թուրքիայով Ղարաբաղ, եկեք դիմեք Պուտինին, որպեսզի նա իրավունք ստանա, որպես ոնց որ Ասադը դա արեց։ Մի վարքյան, ինչ շնորհակալություն։ Երկու խոսք պետք է ասեմ, որ հասկանալի լինի։ Դուք ինձ հնարավորություն չեք տալիս, ես միտքս վերջացնեմ։ Ուրիշ մարդիկ է նույնպես ունեն կարծիքակտեր, չեն կարող երկու րոպե։ Եթե ես այս ձևով մեջ կարծիք հայտնենք, ինչ հասկացաք դուք իմ ասածից։ Պարոն Սարգսյան, մենք չենք կարող 5 րոպեի մեջ 2 րոպե տրամադրել ձեզ։ Ամփոփեք ձեր միտքը։ Դե ես ասում եմ, երբ որ առաջարկ եղավ այդպեսի, որ դիմել Պուտինին, որպեսզի նրանք օպերացիան իրականացնեն, Հայաստանի կառավարությունը այդ քայլին չգնաց։ Հասկացաք, պարոն Զաքարյան, խնդրեմ։ Կարծում եմ պատերազմը սկսվեց այն պատճառով, հիմնականում այն պատճառով, քանի որ Ադրբեջանը եւ Թուրքիան հասկացան, որ գործող իշխանությունը ամբողջովին կազմականդել է եւ բանակը եւ անվտանգության համակարգը։ Դրա համար էլ մենք չկարողացանք տեսնել, թե ինչ զենքով են զինվում, ինչպես են հարձակում, երբ են հարձակում, նույնիսկ եթե տեսել ենք նորմալ արձագանք չի եղել։ Հիմնական պատճառներից մեկը նաեւ կոնկրետ կայանումա դրանում։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան։ Նախ ուզում եմ անդրադառնալ պարոն Բագրատյանի նախկին ասացին, որ Միջանցկի մասին Էրդողանն ասում է, որ Պուտինը դեմ չի, այնպես որ ձեր ռետորիկան Պուտինին է ուղված, ոչ թե ինձ, ես էլ եմ Միջանցկին դեմ, իսկ ինչ վերաբերվում է պատերազմին, ապա ասեմ, էլի հարցս ռետորական, նախկին իշխանություններից, որոնք ներկա չեն, երեք նախագահները, կամ այստեղ ներկա գտնվողներից կա որևէ մեկը, որ ասում է, որ եթե ինքը լիներ պարոն Փաշինյանի փոխարեն, պատերազմում կհաղթեր։ Չկա այդպիսի մարդ։ Բոլորն ասում են, մենք լինեինք, պատերազմ չէր լինի։ Պատերազմ չէր լինի։ Այդ դեպքում դուք էլ կարող եք ասել։ Պարոն Սարգսյան, պարոն Բագրատյանը դա ասում է։ Կհաղթեր, խնդրեմ թող ասի։ Պարոն Փաշինյան, խնդրեմ։ Բոլորն էլ ասում եմ, կարող եք կարող է ով էլ ասել, կար ասի, որ ես լինեի վարչապետ, պատերազմ չլինի, ես կհաղթեի։ Ով ասես Հայաստանի Հանրապետության ամեն քաղաքացի։ Ինչի անկեղծ չեմ եղել։ Ազգային ժողովի
ամբիոնից ես ասել եմ ժողովուրդ ջան, մենք այս պատերազմը կարող ենք կանգնացնել, բայց պայմանները հետևյալն են, որ Ղարաբաղը պետք է թողել, համաձայնվել, թողել Ադրբեջանի կազմում լղիմի, նախկին լղիմի նման ինչ որ մի կարգավիճակում։ Հաջորդը, գլխավոր շտաբը զեկուցել է մեզ օգոստոսին 2020 թվականին, որ արևելյան օպերացիոն ուղղությամբ մեր զինված ուժերը պատրաստ է ոչ մի քայլ ետ տրամաբանությամբ կանգնեցնել եւ ջախջախել հակառակորդին։ Կա այդ զեկույցը։ Իհարկե կա, իհարկե կա։ Դա հրապարակել ենք մենք նույնիսկ, եթե չեմ սխալվում։ Դա գրավոր զեկույց է։ Հաջորդը Պուտինի առաջարկի մասին, այդ ինչ օպերացիայի մասին եք խոսում։ Եկեք այդ լեգենդները վերջացնենք։ Հակագրոյաների առումով։ Եկեք այդ լեգենդները վերջացնենք, չի եղել այդպիսի բան։ Եղել է միջնորդը, եւ մենք պատերազմը կանխելու հետ կապված, այո, ամսի 7-ին նախաձեռնություն է եղել հոկտեմբերի 10-ին եւ Երրակողմ հայտարարությունը ստորագրվել հրադադարի եւ բանակցային գործընթացը սկսելու մասին։ Բայց ներողություն, բայց Ադրբեջանը չի պահել դա, որովհետև Թուրքիան հայտարարել է, որ մենք կարծում ենք, որ Ադրբեջանը չպետք է դադարեցնի ռազմական գործողությունները։ Եվ այդ պատերազմը կանխելու հնարավորություն, ասում եմ, դա է այդ հնարավորությունը։ Եթե դուք համաձայն եք, հիմա դուք ասեք, դուք լինեիք, ասելու եք, շատ լավ, 7 շրջանները տալիս ենք, Ղարաբաղի 1/3-ն է վերադարձնում ենք եւ հրաժարվում ենք Ղարաբաղի կարգավիճակի քննարկումից։ Ասեք, որ եթե կանելու։ Ես հետո կարող եմ արձագանքել։ Տիկինտոնյան, հետո դուք։ Ես կարծում եմ, մեր հեռուստատեսողները շատ լավ հիշում են, որ պատերազմը հենց առաջին օրը Վարշավայի կողմից հնչեց այսպիսի հայտարարություն, որին ես անմիջապես արձագանքեցի, որ եկեք պայմանավորվենք ինչեր որ լինի, մենք մեզ պարտված չենք համարելու։ Առաջին օրը պատերազմի արդեն հնչեց պարտության մասին խոսք եւ ժողովրդին սկսվեց տրամադրվել պարտության։ Ես համարում եմ, որ արդեն պայմանավորված կար, որ մենք գնալու ենք պարտության եւ այդ արդարացումը, որ մենք գնացինք, որովհետև մենք Ադրբեջանը սկսեց հարձակումը կամ Թուրքիան սկսեց հարձակումը, այդ դեպքում եթե անկարող էիք դուք, ձեզ համարում էիք, որ աննարին է ելքը հաղթանակով, ուրեմն հրաժարական տայիք եւ երկիրը հանձնեիք այն մարդկանց, որոնք կկարողանային։ Բայց ես այդ միրոպ այդտեղ հանցագործության մասին հայտարարությունը հանջեք, կներեք։ Ես կարծում եմ, որ նախ ես կներեք, այստեղ ասում եմ, որ պայմանավորվածություն է եղել պարտության։ Եթե նույնիսկ պայմանավորվածություն եղել է, մտածում եք, ուրեմն փնտրեք այդ պայմանավորվածներին նրանց մեջ, որոնց հետ դուք նույն ամբյոնի կանգնած էիք, եւ ասում են, զանգում են գեներալներին, ասում են՝ մի կրվեք, եկեք Երևան։ Մի րոպե, պարոն Բագրատյանը, խնդրեմ, պարոն Բագրատյան։ 18 վայրկյան։ Որևէ մեկը չի կարող փաստ ներկայացնել։ Լսենք պարոն Բագրատյանին, պարոն այդ։ Որևէ բան խնայել։ Պարոն այդ, լսենք պարոն Բագրատյանին, պարոն Բագրատյան, խնդրեմ։ Ես որևէ ակնարկ չեմ ունեցել։ Չգիտեմ, որտեղ ինչ հարց կա։ Ես ուզում եմ ես թեմա։ Հիմա ես այո հայտարարում եմ, որ մեկ ես պատերազմը կրտեի, ես ինձ համարում եմ առաջի հաղթական պատերազմի ճարտարապետներից մեկը, բոլոր հաղթանակներն եղան իմ վարչապետության շրջանում, առաջի պատերազմը, մինչև 92-ի վերջը չնայած Շուշի հաղթանակի մեկ պարտություններ եք կրել։ Ստեղծվել է ՊՎ, կառուցվել է 5 գործարան, massabar մատակարարվել է փամփուշ սնարյատ կրակեք, ինչքան ուզում եք, բանակը վերակառուցվել է կորպուսների ֆիդայները անվանական։ Պարոնը, քանի որ սա հիմա ինչպես քաղցրել ես պատերազմը, բայց քանի որ սա վերջին բանավեճի վերջին քննարկումն է, եւս 2 րոպե ավելացնում, խնդրեմ։ Ինչպես բաց չափրծա, ինչպես քաղ պարոն Մարկյան, դուք եք ասացիք։ 18 չասացի։ Պարոն Սարգսյան, հետո պարոն Մարկյան։ Հիմա այստեղ հայտարարություն հնչեց, որ գլխավոր շտաբը ներկայացրել է պարոն Փաշինյանին այդ զեկույցը։ Եթե նրան ներկայացրել է եւ դուք չեք ստուգել, թե ինչքանով է դա համապատասխանում իրականությանը, պատասխանատվություն էլի ձեր վրա է։ Որովհետև վարչապետը պետք է իրապետի այդ բոլոր արվեստին եւ հասկանա, որն է ճիշտ, որն է սխալ։ Երկրորդ հանգամանքը, եթե մենք հիմա գնացել ենք պատերազմին եւ այդ պատերազմի ժամանակ իմանալով Լավրովը ձեզ հայտարարեց, որ 2000 գրոհային է, Սերգեյ Նարիշկինը հայտարարեց եւ այլն, այսինքն մենք ինչ պետք է հասկանանք, ինչի համար են մեզ զգուշացնում։ Շատ լավ, հիմա պարոն Մարուկյանը, որպեսզի մենք միջազգ չենք, լսենք հիմա պարոն Մարուկյանը, Որպես խորհրդանական ուժ ուզում եմ նախ զեկուցել ժողովրդին, սա այս թեմայից մի անգամ էլ ենք խոսել, որ սեպտեմբերի 27-ին վաղ առավոտյան, երբ որ պատերազմը մեկնարկեց եւ իմացանք դրա մասին, կառավարությունը հրավիրել էր նիստ եւ հայտարարեց ռազմական դրություն եւ ամբողջական զորահավաք Հայաստանի Հանրապետությունը, որից հետո հատուկ նիստ է գումարվել եւ վարչապետի հայտնի ելույթը, որի մասին Տիկինտոնյանը խոսած, ես ինքս էլ արձագանքել եմ իմ ելույթով։ Եվ ես ասել եմ, որ պատերազմը սկսվել է, երկու բան ունենք անելու։ Ա, եկեք Արցախը ճանաչենք հիմա,
B բոլորս համախմբված ենք եւ պետքա գնանք եւ տեսնենք ինչ ենք անում։ Եվ այս իմաստով պատերազմից հետո էլ մենք առաջարկել ենք ստեղծել պայթետային փաստաբանություն, որպեսզի շահունակաբար իրար նկատմամբ այս մեгаդրանքները չշահունակվեն նախկին գործող իշխանությունների միջև եւ քննել հասկանալ ինչա տեղի ունեցել։ Դա մերժվել է այդ առաջարկությունը։ Հիմա ամեն մարդ մի բան ասում է, դա այս ինչն է մեгаդրանքը։ Պարոն Փաշտյանի վերջ խոսքը ձեզ։ Եվ մենք պաշտպանում ենք արդեն ասացի, որ հետա այսօր ես հայտարարել եմ Հանրապետության հրապարակում, որ 44 օրա պատերազմի բոլոր հանգամանքների բացահայտումը առաջնահերթությունն է, բոլոր հանգամանքների։ Շատ լավ, կան հայտարարություններ, եկեք դետալ առ դետալ, դետալ ինձ-ինձ սկսած մնացածի բոլորի գործողությունները, այո, պետք է հետաքննվեն եւ մարդիկ պետք է իմանան ճշմարտությունը բոլոր դրվագների մասին։ Հիմա բարոյ, կհնչի վերջին հարցը, բոլորը մեկ-մեկ յոպե կպատասխանեք։ Այնուհետև 1 րոպե կօրինակ վերջին հայտարարության համար։ Խնդրեմ հարցը։ Եվ վերջին հարցը հետևյալն է. Պատրաստ եք ընդունել ընտրությունների արդյունքները եւ համագործակցել ընտրված վարչապետի հետ։ Տիկին Տոնոյան, սկսենք ձեզ հետ։ Կախված նաեւ թե որ ուժը կհաղթի, դրանից էլ կլինի մեր համագործակցության հնարավորությունը, որովհետեւ գործող իշխանության հաղթանակի դեպքում բացառվում է մեր համագործակցությունը։ Եթե կլինեն ուժեր, որոնք կլինեն նախկին իշխանության ներկայացուցիչները, այսինքն ինչպես այսօր արեստականորեն երկու ուժ են միայն համարում, որ հնարավոր է որ հաղթեն, նրանց հետ նույնպես կոալիցիա կազմելը բացառվում է մեր ուժի կողմից, մենք նույնպես կառաջարկենք ազգային համաձայնության կառավարություն եւ վարչապետից ոչ մեկի տեխնացուի հետ չենք համաձայնվի եւ ազգային համաձայնության կառավարությամբ միայն երկիրը կհանենք այս իրավիճակից։ Տոնան, դուք 15 վարկյան ունեք, ես մի լրացումն արեմ, պատասխանեմ կարակ։ Իսկ պատրաստ եք շնորհավորել նրան, ով կհաղթի հաղթանակի կապակցությամբ։ Նայես թե ով կհաղթի։ Պարոն Սարգսյան։ Մենք համոզված ենք, որ ընտրությունները կլինեն ժողովրդավարական եւ արդար ընտրությունների պարագայում ով հաղթի, ես շնորհավորելու եմ։ Այստեղ իմ համար որևէ տարբերություն չկա։ Իմ համար համար մեկ արժեքը եւ նաեւ գտնում եմ, որ Հայաստանի Հանրապետության գնահատականը միջազգային հանրությունում առաջինը տրվում է ժողովրդավարությամբ։ Երկրորդ, կհամագործակցենք թե չենք համագործակցի, այդ կերևա հաղթանակի արդյունքում ուժերի բաժանման չափից, գուցե որևէ մեկ այնքան մեծամասնություն է վերցնում, որ ինքնուրույն է վերցնում, այնպես որ այս հարցը ռետորական է ուղղակի։ Հետընտրական հարց է, այո, հարց է, այնպես որ մենք համարում ենք, մենք կհամագործակցենք բոլոր այն ուժերի հետ, ովքեր կիսում են մեր գաղափարները։ Մենք կարծում ենք, որ գոնե այստեղ այսօր այս դաշտում մեր գաղափարները կիսող ուժեր չկան եւ մենք գերադասենք մնալ որպես բալանսավորող ուժ, որպես ընդդիմություն։ Շնորհակալություն, պարոն Մարուկյան։ Շնորհակալ եմ, նախ ուզում եմ ասել, որ այդ համագործակցություն բառը, չգիտեմ ոնց է դիտարկում, մենք չենք համագործակցում միայն թուրքերի ճշնամիների հետ։ Օրինակ որ ես ազգային անվտանգության խորհրդի նիստին հրավիրվում եմ, մասնակցում եմ, դա համագործակցությունը, թե համագործակցություն չի։ Մենք ինստիտուցիոնալ ուժ ենք։ Ինչ հրավիրում է կոալիցիաներ կազմելուն, ապա մենք բացառել ենք կոալիցիա կազմելը այսօրվա իշխանության կամ նախկին իշխանության որևէ բևեռի հետ։ Մենք առաջարկում ենք ազգային միասնության կառավարություն։ Կլինի ազգային միասնության կառավարություն, ոչ թե մենք կլինենք այդ կառավարության մեջ, այլ մենք մասնագետներ կտանք այդ կառավարության համար։ Ես ինքս ինձ չեմ տեսնում ապագա կառավարության կազմում որևէ կարգավիճակով։ Չի լինի այդ ազգային համաձայնության կառավարությունը, դա նշանակում է երկիրը շարունակի մնալ պարակտված։ Մենք էլի ամեն ինչ կանենք համերաշխությունը վերականգնելու համար, բայց այդ պայմաններում իմացեք, ոչ տնտեսությունն եք զարգացնելու, ոչ դեմոգրաֆիական վիճակն եք շտկելու, ոչ հումանիտար ճգնաժամն եք հաղթարելու, երկիրը շարունակաբար մնալու ածնցումների մեջ, ամենքը մի բան ասելու, ամենքը իր թիվիներով, իր հերոստանկերություններով, իր մեդիաներով շարունակելու ատելություններ քարոզել եւ քարի դարյա գործիք չակուչով մանգալ ես երկրում։ Զարգացման մասին խոսք չի կարող մնալ։ Պարոն Բագրատյան, նախ միտքս ավարտեմ, ինչպես էի հաղթելու։ Մեկ րոպե ունեք, ոնց ուզում եք օգտագործեք։ Մի րոպե սխլի, վարկյանս սխլի, Պետրոս ջան։ Առաջին, պայթեստեիք սարսանգը, վերացնեիք մարդակետում ռազմաճակատը, այդ ուժերը կցեիք հարավ։ Երկրորդ, խփեիք, վերացնեիք նավթամուղներ, գազամուղներ, պատերազմը անմիջապես կկայներ։ Երրորդ, ունեինք մասսայական ոչնչացման հնարություններ, ռադիոակտիվ իրեր, ամբողջը թափեիք դշտամու գլխին հարավում։ Չեք արել։ Մտածեք նաև, որ Էրդողանը հայտարարել է, որ շտով իրանք միջուկային զենք կունենան։ Եվ անպայման ունենց հետո կիսվեն Ադրբեջանի հետ։ Այսօրվանից դա մտածեք։ Հիմա, ինչ եմ ես պատրաստ անելու։ Ես ուրեմն
կամարծ գործակցեմ ցանկացած հետ բացի Նիկոլ Փաշյանից, պարտված վարչապետը պետք է հեռանա։ Երկրորդ, պատրաստ եմ ընդունել իմ պարտությունը, եթե տեսնեմ, որ ես բացահայտ պարտվել եմ, ուրիշ ոչ մի բան, ոչ մեկին չեմ կարող խոստալ, ոչ մի բան։ Չորրորդ, այո, պետք է ուժերի կոնսոլիդացիա, խնդիրը բարդ է, մի մարդու խելքի բան չի, մի խելքի, մի ուժի խելքի բան չի խնդիրը։ Պարոն Փաշինյան, ուրեմն այստեղ խոսվեց քաղաքական ճգնաժամի մասին եւ խորհրդանական ընտրությունները հենց դրա համար էլ արված են, որ քաղաքական ճգնաժամը հաղթահարվի եւ խորհրդանական ընտրությունների արդյունքում քաղաքական ճգնաժամը պետք է հաղթահարվի։ Եվ ես ուզում եմ մեր քաղաքացիների ուշադրությունը հավիրել այն փաստի վրա, որպեսզի քաղաքական ճգնաժամը հաղթահարվի, կայունությունը հաստատվի, եւ մենք հենց հաջորդ օրվանից մեր կենսական օրակարգի սպասարկման անցկացնենք, պետքա ձևավորվի հստակ խորհրդանական մեծամասնություն։ Բայց մյուս կողմից ես ասում եմ, ժողովրդի կամքը մեզ համար անառարկելի է, ժողովրդի որոշումը մեզ համար անքննելի է։ Մենք չենք ասում, մենք կընդունենք ժողովրդի այն որոշումը, որ մեր ճաշակով է, մենք ասում ենք, ժողովուրդը բացրագույն տեր եւ իշխանություն է Հայաստանի Հանրապետությունում։ Եթե ժողովուրդը պետք է որոշի, որ մենք պետք է գնանք, մենք կգնանք։ Եթե ժողովուրդը որոշի, որ մենք պետք է մնանք, մենք կմնանք եւ կծառայենք Հայաստանի Հանրապետությանը եւ նրա ժողովրդին։ Շնորհակալություն, խնդրեմ։ Հարցը իրոք հետ ընտրական է, կապած ընտրություններից, ընտրական զարգացումներից նոր կերևա կընդունենք մենք այդ ընտրությունների արդյունքները, թե չէ։ Դա առաջինն է, երկրորդը, նոր մի քիչ առաջ նույնպես ասացի, քարոզարշավի ընթացքում արդեն իսկ ակնհայտ են խախտումները, որ իմոտ լուրջ մտավախություն առաջացնում ընդրություն իշխանությունների, կոնկրետ իշխանությունների կողմից ընտրությունները կերծելու վերաբերյալ, բայց ամեն դեպքում կանադառնանք, որպես դրան, այսպես կոչված հետընտրական, նոր կարող ենք պատասխանել այդ հարցերին։ Այսքան։ Շնորհակալություն, Պարոն Սարգսյան։ Ուրեմն այս ամբողջ ընտրարշավի ընթացքում մենք եւս մեկ անգամ համոզվեցինք, որ ցավոք սրտի մեր ժողովուրդը մասնատված է, մի մասը ուղղակի մոլորված է, մի մասը ընդհանրապես անտարբեր է։ Մենք չունենք այսօր այնպիսի մի էլեկտորատ, որը իսկապես կողմնորոշվելու է ոչ թե անձի կամ որևէ մի այլ ուժի, այլ գաղափարախոսություն ընտրելու, ծրագիր ընտրելու։ Մենք չունենք այսօր այդպիսի էլեկտորատ, եւ մենք չգիտենք ինչպիսի ընտրություններ կանցնեն, երբ որ մենք կտեսնենք, որ այդտեղ չեն եղել կեղծիկներ, չեն եղել ադմինիստրատիվ ռեսուրսի օգտագործում, եթե այդ փաստերը մենք չունենանք, մենք կընդունենք այդ ընտրությունների արդյունքները, բայց մենք համոզված ենք, որ մեր քաղաքական ուժը անպայման պետք է հաղթահարի այն բարիերը, որը կա, եւ մենք գտնում ենք, որ այս պարագայում խնդիրը հետեւյալն է. Լինել խորհրդարանում այնպիսի իրավիճակում, ոչ թե ունենալ էլի նորից մեկ մեծամասնություն, որի արդյունքները մենք տեսանք, չունենանք սուպեր վարչապետություն, չունենանք այն ինչ որ ձևավորվել է նախկին ժամանակակից, այլ ունենանք իսկապես ժողովրդավարական խնդիր լուծող հարցեր։ Ես արդեն կարծիք հայտնեցի, կարող եմ շարունակել։ Ոչ, իր հետ սկսեցիք դիտել։ Ուրեմն ավարտեցինք։ Հիմա դուք 1 րոպե ունեք ամփոփելու համար մեր քննարկումը, քանի որ մենք բացման խոսքը սկսեցինք պարոն Սարգսյանից, հիմա հակառակ Տիկին Տոնյան 1 րոպե ամփոփելու մեր քննարկումը եւ նախընտրական ամեն ինչը։ Շատ լավ, ես կարծում եմ, որ այսօր Հայաստանը մտել է մի ընտրաշավի մեջ, ընտրական փուլի մեջ, որտեղ իրականում ընտրությունը չի արտացոլում ապագայի խնդիրները, այսինքն չի կանոնակարգում, չի գնում դեպի ապագայի կառուցմանը, այլ մենք մտել ենք վրեժի եւ ատելության դաշտում ընտրություն կատարելու, որովհետև այն ուժերը, որոնք ժողովրդի այն մասը, որը ընտրում է մի կողմին, ընտրում է հակառակ մյուսին, եւ ընդհակառակը մյուս կողմը ընտրում է հակառակ մյուսին, մեր քարոզարշավը կատարված առավելագույնս մարզերում ցույց է տալիս դա, եւ են գնում ենք ի հեճուկս կատարելու ընտրություն եւ ոչ թե հանուն։ Ահա եւ մեր քաղաքական ուժը գալիս է ընտրության հանուն Հայաստանի եւ Հայաստանի ապագային, եւ մենք առաջարկում ենք բացարձակապես նոր քաղաքական ուժ, նոր մարդկանցով, մաքուր անցյալով, առանց զախողումների։ Մեր քաղաքական ուժը մարդիկ են, որոնք իրենց գործունեության մեջ հասել են բավականին լուրջ հաջողությունների եւ իրենց հաջողականությամբ կարող են նաեւ հանդես գալ արդեն երկրի կառուցման գործում, պետականաշինության գործում, ուստի եւ առաջարկում եմ հիշել, մենք 16 համարն ենք, եւ հիշել Արարատի բարձրությունը 5165 մետր։ Պարոն Սարգսյան, սիրելի հայրենակիցներ, Հայաստանի դեմոկրատական կուսակցությունը հայտարարեց, որ ինքը բաց ցուցակով է գնում
Չնայած նրան, որ մեր ցուցակից փորձեցին եւ այս պահին դեռ դուրս են բերել Տիգրան Արզականցյանին, մենք շարունակում ենք մնալ միասնական թիմ, մենք շարունակելու ենք մեր պայքարը եւ մենք անպայման իրականացնելու ենք այն ծրագիրը, որը մենք արդեն ձեզ ներկայացրել ենք եւ ասում եմ ձեզ, որ մենք կատարելու ենք այն բոլոր խոստումները, որովհետեւ մեր այդպիսին է մեր սկզբունքները եւ մեր գաղափարախոսությունը։ Մենք գտնում ենք, որ պետությունը այսօր պետք է իր դերը շատ ավելի բարձրացնի։ Մենք գտնում ենք, որ մենք պետք է ունենանք համահայկական բանկ, որպեսզի այլևս անընդհատ չգնանք մահի դուռը եւ նորից վերադառնանք ոչ մի բան չանելով։ Մենք գտնում ենք, որ այո, մեր համաժողովրդական սեփականությունը պետք է ճիշտ օգտագործվի եւ մենք 90%-ը շահույթի պետք է պահպանենք, պետությանը միայն 10%-ը տանք։ Մենք ներդրումային ծրագրերը իրականացնելու համար նույնպես ունենք մեր համապատասխան պայմանները, խորհուրդ եմ տալիս ճիշտ քվեարկել համար 15-ին Հայաստանի դեմոկրատական կուսակցության օգտին։ Շնորհակալություն։ Արտակ Գալստյան, համեցեք։ Պետությունը մտել է ընտրական փուլ, ցավոք սրտի 30 տարի տևած եւ վերջի 3 տարիների նահագնացած սուտն ու կեղծիկը շարունակում է եւ մենք ստիպված այդպես էլ մտնում ենք։ Նույն սուտն ու կեղծիկը կներեք, դիասեմ, նաեւ շարունակվեց այստեղ։ Բոլորդ հիշում եք, պատերազմից առաջ քննարկում էր Լավրովի 5+2 բանաձևը, պատերազմը սկսելուց հետո Ալիևը բազմիցս 2 անգամ գոնե թե հրապարակային հայտարարեց, որ թող Հայաստանը հայտարարի, երբե 5-ը շրջանը տալի եւ ինքը կանգնեցնի պատերազմը, բայց այսօր պարզվեց, որ նաեւ 30% Արցախի խնդիր է եղել։ Հիմա կամ սա սուտ է եղել, կամ ուղարկի ժողովրդից է թաքնվել։ Երկրորդը շատ լավ է, որ հարգում են բոլորը ժողովրդի քվեն, բայց լավ կլիներ այդ նույն հարգանքի ընթացքում նաև ժողովրդից հարցնենք, թե թուրքը կոնկրետ որտեղ պետք է նստի, ոչ թե միազնյա կառավարությունը որոշի։ Կոչ կանեմ ժողովրդին ընտրի այնպիսի կառավարություն, որ գոնե թե ժողովրդից հարցնի, թե որտեղ պետք է նստի թուրքը իր տան մոտ, տանից մի կիլոմետր հեռու, թե գոնե թե պետական սահմանին։ Այսքան։ Խնդրեմ, պարոն։ Ինչ բանասխոսի բարձրացած հարցերին ես մի քանի անգամ մանրամասն հանդարտել եմ այդ թվում խորհրդարանի ամբիոնից եւ այդ պատասխանները արդեն հնչած են։ Երկրորդը, խոսում է 400 մեքենայի մասին։ Այսինքն իրականում ոչ թե 400, այլ 1000 մեքենայով ենք մեր շարասյունը գնացել Սյունիքի մարզ։ Ես ինքնին ենթադրում եմ, որ Հայաստանի իշխող կուսակցությունը 1000 անդամ ունի մեքենա ունեցող, որ վերկենան Սյունիքի մարզ գնա։ Երկրորդը, ոստիկանությունը ապահովել է բոլորիդ քարոզարշավի անվտանգությունը։ Եվ ոչ մի միջադեպ չի եղել։ Ես կարծում եմ, որ մենք բոլորս պետք է Հայաստանի Հանրապետության ոստիկանության, ազգային անվտանգության ծառայությանը շնորհակալություն հայտնենք։ Ես հայտնում եմ, դուք ուզում եք հայտնեք, թե չէ։ Քարոշության անվտանգությունը ապահովելու համար իմ կոչը ընտրողներին հունիսի 25-ին գնալ ընտրական տեղամասեր, վերցնել համար 3 քվյաթերթիկը եւ սկսել 20-ի առավոտ ժամը 8-ից Հայաստանի Հանրապետությունում ոչ բռնի ժողովրդական, բայց այս անգամ արդեն պողպատե հեղափոխությունը։ Եվ ինչ այլոց, մուրճը ոչ թե քարի դարի գործիք է, ձեր տունը, իմ տունը եւ այստեղ շատ բաներ կառուցվել են մուրճի գործադրման եւ մուրճը կառուցման գործիք է մեզ համար առաջին հերթին։ Պարոն Բագրատյան, 1 րոպե։ Ժողովուրդ, հունիսի 25-ին գնացեք տեղամասեր, իշխանությունը պիտի փոխվի։ Իշխող քաղաքական ուժը Փաշինյանի գլխավորությամբ պիտի հեռանա։ Փաշինյանին հեռացնելուց հետո պետք է հեռացնենք նաեւ Արմեն Սարգսյանին, որը Հայաստանի Հանրապետության քաղաքացիության պահանջները չի պահպանել, որը զբաղված է ֆինանսատնտեսական մախինացիաներով մեր պետության մեջ, որը խանգարեց մեզ պատերազմի ժամանակ։ Մենք հիանալի ծրագիր ենք ներկայացրել։ Հավատացեք ինձ, իմ փորձին, որպես տնտեսագետ, որպես մասնագետ, ես չտեսա մեկ այլ ծրագրում նման ձևով գրած ծրագիր, որը որ մարդ գալի ասում, ներդրումները պիտի խորախզի, հա կարող է հակառակն անել։ Ընտրեք 5-ին, չեք փոշմանի, մեկ է, ընտրվելու ենք մենք, տեղի ունենալու իշխանապահություն, եւ հետո կնստենք ու իրար հետ կաշխատենք։ Պարոն Բագրատյան, հենց 17 վայրկյան կա, մեկ ընտրվելու ենք մենք մի քիչ։ Մենք ենք ընտրվելու։ Ու մենք կառուցել ենք պետություն, լրիվ ուրիշ պետություն, ոչ որ գրածա մեր ծրագրում։ Մեր ծրագրում գրվածա, մի խանգարեք, ես իմ խոսն ավարտվեմ։ Մեր ծրագրում ինչ որ գրվածա անելու ենք, եթե տենակ ուրիշ Հայաստանը։ Միանգամին ենք իշխանության պատրաստվել ենք հաղթել, տնտեսական աշնել ենք առաջին դարձել։ Շնորհակալություն, այ հիմա վերջ։ Պարոն Մարուկյան, 1 րոպե։ Նախ ուզում եմ անդրադառնալ մուրճի հետ կապված խոսակցությանը, գիտեք, ինձ համար դա առաջին հերթին բռնության քարոզ է, արմեկ, երկրորդը մուրճով խոստանալ ապագա, կարծում եմ այնքան էլ տեղին չէ, ապագակա համակարգչով, ապագակա նանոտեխնոլոգիաներով, ապագակա բարձրագույն նոր տեխնոլոգիաներով։ Ինչ հրաբերում է մեր անելիքներին, ապա սիրելի հայնակիցներ, դուք հիշում եք ինչ ցնցումների մեջ էր երկիրը,
մենք կրճատել ենք խորհրդանի ժամկետը, որպեսզի դուք, սիրելի հայնակիցներ, մեզ հետ միասին այս ճգնաժամը հանգուցալուցեք։ Ունիսի 20-ին գնացեք ընտրական տեղամասեր, վերցեք TV-ն նկվիաթերթիկը եւ ասեք, որ այո, միակ ճանապարհը համախմբված, միասնական, ներքին հաշտությունը վերականգնելով ազգային համաձայնության միասնական կառավարության ձեռքբերելու ճանապարհն է։ Ունիսի 20-ին դուք ունեք հնարավորություն դասեր քաղելու մեր պատմությունից։ Իսկ ինչ է ասում մեր պատմությունը։ Երբ որ իշխանական տները մեր թակավորությունների մեջ իար դեմ կռիվ են տվել, իսկ հիմա նախկին եւ ներկա իշխանությունները, ապա թշնամին օգտվել է այդ թուլությունից եւ անկում է ապրել մեր թակավորությունը։ Ունիսի 20-ին TV-ն նկվիաթերթիկ եւ համերաշխությունը վերականգնում ենք երկրում։ Շնորհակալ եմ։ Աստված պահապան բոլորին։ Պարոն Սարգսյան։ Ժողովրդավարական երկրներում իշխանությունը ընտրում է ժողովուրդը իր արտարքով, ում կընտրի իշխանություն, նա էլ կլինի իշխանություն։ Իմ իշխանություն ձևավորելու իմացած միակ մոդելը դա է։ Ես էլ կարող էի օգտագործել այս ժամանակը ու ասել, որ քվիարկեք համար 11-ի օկտին, որովհետև մենք այլ ընտրանք ենք բերելու, բայց օգտվելով առիթից դիմում եմ մեր ժողովրդին ու ասում եմ. «Սիրելի ժողովուրդ, սիրելի քաղաքական ուժեր, քաղաքական ուժերի ներկայացուցիչներ, որևէ կերպ չի կարելի գնալ հետընտրական գործընթացների»։ Չի կարելի երկիրը տանել ցնցումների։ Մեր երկիրը կանգնած է լուրջ մարտահրավերների առաջ։ Ես վստահ եմ, որ 1-2 շաբաթ երկրի ներսում խաղաղ իրավիճակ պահելու դեպքում 2 շաբաթից 3 շաբաթից հետո մենք ունենալու ենք փայլուն պայմանագրեր, որոնց միջոցով պարսից ծոցը կապվելու է Սև ծովի հետ։ Ես միանշանակ կողմ եմ այդ պայմանագրի ստորագրմանը եւ գտնում եմ, որ դրան խանգարող միակ հանգամանքը երկրի ներսի ցնցումներն են։ Եվ ով կգնա այդ ցնցումներին, իրեն մերժելու է ժողովուրդը Հավիտյանս։ Շնորհակալություն։ Պարոն Բագրատյանը զարմացած թայմը ափսոս ֆորմատը ավարտվեց։ Շնորհակալություն, հարգելի ուսուցիչներ, այսքանով ավարտում ենք առաջնորդների բանավեճը։ Շնորհակալություն ձեզ, որ ներկայացրեցիք ձեր ընտրողին, ձեր տեսլականը Հայաստանի ապագայի վերաբերյալ։ Տիկտակ եւ պարոնակ, շնորհակալություն բանավեճի կանոնները պահելու քաղաքակիրթ բանավեճը վիճելու համար, ինչպես նաեւ մենք շնորհակալություն ենք հայտնում առաջին ալիքի հերոստադիտողին, համացանցով մեզ հետևողներին եւ հիշեցնենք, որ ընտրությունները ամսի հունիսի 20-ին են, գնացեք եւ ընտրեք այն ուժին, որին դուք վստահում եք Հայաստանի ապագան։ Ցտեսություն եւ բարի գիշեր։